Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրելի գործընկերներ, հանկեղծ ասած բավականին ոգևորված և ուրախ եմ, երբ ինձ տվեցին մասնակիցների քանակը. Ինչպես գիտեք, առաջին ընթերցման ազգային ժողովը մոտ մեկ ամիս առաջ ընդունեց հանրակրության մասին օրենքում փոփոխությունները, որոնք որպես այդպիսին հերթական փոփոխություններ որակելը մեղմ ասած սխալ կլինի, որովհետև փոփոխությունները հսկայական են ամենատարբեր օրենքի ոլորտներին վերաբերող և հանձնաժողովի կրթության, գիտության, սպորտի, երիտասարդության, մշակույթի և սփյուռքի հարցերի հանձնաժողովում քննարկման ընթացքում, այդ թվում մեր ընդդիմադիր գործընկերների առաջարկով, մենք որոշեցինք կազմակերպել հանրային լսումներ, որպեսզի ավելի առարկայական, գուցե առաջին մասնագիտությունս օգտագործեմ եւ ասեմ, որ այսպես ասած առաջին ձեռքից տեղեկանանք այն բոլոր խնդիրների մասին, որոնք այսօր կան մեր դպրոցներում, և լսենք ձեր կողմից նաև առաջարկություններ, ներկայացված նախագծի վերաբերյալ դիտողություններ, ինչպես ասացի, մոտ 130 մասնակից ցանկություն է հայտնել այսօր ներկա լինելու։ Մենք մի փոքր ընթացակարգային ասեմ, նախատեսել ենք մոտ 4 ժամ կտևի, բայց հասկանալի է, եթե մի փոքր էլ անցնի, կարծում եմ ազգային ժողովի աշխատակազմը դեմ չի լինի մեզ, որ մի քիչ երկար զբաղեցնենք։ Նախագիծը կներկայացնի կրթության, գիտության, սպորտի և երիտասարդության, մշակույթի և սպորտի երիտասարդության հարցերի նախարարի տեղակալ տիկին Ժաննա Անդրեասյանը։ Ներկայացման համար այսպես այդ 4 ժամը, հա, մոտավորապես բաժանել ենք, թե նաև հաշվյալով նախկինում փորձը հանրային լսումների, մոտավորապես 30 րոպե կտևի հիմնական զեկույցը, որին կհաջորդեն հիմնական զեկուցողին հարցեր ձեր կողմից։ Այստեղ տեխնիկական մի քանի բաներ նշեմ, հարցադրումները կլինեն տեղից, բարձախոսը միացնելու համար փոքրիկ ձեր մոտ ոնց որ ձախ կողմից է, այդ աջ կողմից է, հա, կսեղմեք և կմիանա, կտակ հարցերը, հարցերը այսպես, հա, եթե ձեռքով կանեք, ես հերթականությամբ բոլորին կտրամադրեմ, ելույթներ կհաջորդեն հարց ու պատասխանից հետո, ելույթների հետ կապված մեր փորձագետներ աշխատակազմից կամ դուք կմոտենաք կամ իրենք կասեն, կգրանցվեք, կխնդրեմ նշել անունազգանունը, եթե կազմակերպություն եք նաև կազմակերպության անվանումը, և ելույթները կլինեն ըստ այդմ։ Մենք նախատեսել ենք ելույթները մոտավորապես 1 ժամ, կախված գրանցումից ըստ էության կբաժանենք ժամանակահատվածը, որպեսզի բոլորի տեղ խոսք տրվի, եթե ելույթ ունեցողները քիչ կլինեն, բնականաբար այդ ժամանակահատվածը ավելի մեծ կբաժանենք, եթե շատ լինեն, խնդրում եմ ներողամիտ լինեք, փորձելու եմ բոլորին հետ ձայն տալ։ Ես անկեղծ ասած ակնկալում եմ ես քննարկմանը ձեր կողմից անկեղծ, բավականին անկեղծ քննարկում, ես խնդրում եմ առանց կաշկանդվածության ներկայացնել ձեր առօրյայում, պրակտիկայում հանդիպող այդ խնդիրները, որոնք կան, որոնք գուցե ներառված չեն նախագծում որպես լուծումներ, և նաև կարող է լինել մեկ այլ տարբերակ, որ մեր պատկերացմամբ այդ խնդիրները մենք փորձել ենք արտացոլել, լուծումները արտացոլել նախագծում, բայց ձեր կարծիքով դրանք ըստ էության լուծումներ չեն, ես ակնկալում եմ ձեր անկեղծ և օբյեկտիվ ելույթները լսել, ասեմ, որ որևէ սահմանափակում չի լինի սուր քննադատությանը, եղեք ազատ, բայց խնդրում եմ խոսենք օրակարգից և առանց որևէ հստակ, այսպես ասած, անձնային անունների կամ վիրավորանքի, սա պարզապես իգիտություն ինձ էլ հաճելի չի լինի ընդհատել նման ելույթները, բայց լիահույս եմ, որ նման բան չի լինի։ Իմ տեսակետները բնականաբար ես էլ կհայտնեմ, բայց որպեսի մեր ժամանակը չխնայենք, նաև կարծես թե ամբողջությամբ նշեցի ընթացակարգը, այս պայի դրությամբ, տիկին Անդրեասյան, ես կխնդրեմ, հա, հիմնական ամբյոնին մոտենակ, և տիկին Անդրեասյանը կներկայացնի հանրակրության օրենքի փոփոխությունների նախագիծը, ինչպես ասի, դրան կհաջորդի արդեն ձեր կողմից հարց ու պատասխանը, խնդրեմ տիկին Անդրեասյան, դուք ունեք մինչև 30 րոպե ժամանակ։ Շնորհակալություն։ Հարգելի պարոն Գաբրելյան, հարգելի պատգամավորներ, գործընկերներ,
խորհրդանական լսումների հարգելի մասնակիցներ, թույլ տվեք նախ եւ առաջ շնորհակալություն հայտնել ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովին հանրակրթության մարտահրավերների եւ դրանց լուծումների շուրջ լսումներ կազմակերպելու համար։ Վստահեցնում եմ, որ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը ամենայն ուշադրությամբ լսելու է այսօր հնչած բոլոր մտքերն ու ելույթները, հետևություններ անելու եւ քննարկումներ ծավալելու ըստ անհրաժեշտության դրանք նույնպես առաջիկա փոփոխությունների օրակարգումներ առելու համար, որովհետև փոփոխությունը կարևոր է, սակայն ավելի կարևոր է, որ այն լինի հնարավորինս որակյալ եւ մտածված։ Կուզեմ նաեւ շնորհավորել մեզ բոլորիս եւ առաջին հերթին հանրակրթությունը վերջին երկու դժվար տարիների ընթացքում հնարավոր դարձնողներին կրթության միջազգային օրվա առիթով, որ նշվում էր 3 Նախորդ տարի կրթության միջազգային օրն անցավ ուսուցիչներ ու ուսումնառության հերոսներ խորագրով, նշանավորելու այն ջանքը, որ դրեցին մանկավարժները համավարակի պայմաններում, իսկ մեր երկրում նաև պատերազմի ու հետպատերազմական ժամանակաշրջանում ապահովելու մեր երեխաների կրթությունը։ Շնորհակալություն աշխատանքի համար։ Վերջին շնորհակալությունը սուղում եմ այն բոլոր մարդկանց և կառույցներին, որոնք օրնիբուն և նվիրված աշխատում են հանրակրթության իրենց բաժին ընկած մասը հնարավորինս որակյալ իրականացնելու համար։ Այս մարդկանցից նաև ներողություն եմ ուզում խնդրել, որովհետև հետագա խոսքս կառուցելու եմ խոսելու խնդիրների մասին, որոնք այս մարդկանց և խմբերին առնչություն գրեթե չունեն, սակայն այդ խնդիրների պատճառով է նաև, որ այս նվիրյալ օղակների աշխատանքը տեսանելի չէ այն ձևով և չափով, որին արժանի է։ Միաժամանակ հասկանում եմ, որ ամեն անգամ խնդիրների մասին խոսակցությունը իրենց գործն անող մարդկանց թողնում է երկակի զգացումներով, գուցե նեղսրտությամբ։ Բայց այսօր չունենք այլ ընտրանք, քան խոսել մեր դպրոցի խնդիրներից։ Ուստի ներողություն, եթե խոսքս կհնչի կտրուկ, տեղ-տեղ ցավեցնող, տեղ-տեղ վրդովմունք կառաջացնի, բայց այս հարթակը և այս թեման կոմպրոմիս չի ենթադրում։ Եկեք խոսենք բաց։ Մեզ հաճախ մեղադրում են, որ փորձում ենք փոխել դպրոցը, կամ, չխուսափեմ հնչող մեղադրանքը կանխավ բարձրաձայնելուց, քանդում ենք դպրոցը։ Եկեք հասկանանք, որ դպրոցի մասին է խոսքը։ Մեր երեխաներն այսօր ամբողջությամբ անցնելով 12-ամյա հանրակրթությամբ, եթե լավ սովորեն, ապա իրենց կարողությունները կկարողանան իրականացնել 57%-ով կամ կեսից մի փոքր ավել։ Ինչ որ առումով փաստորեն դպրոցի ավարտին մնում ենք կիսամարդ կամ կիսաքաղաքացի մեր չիրացվածությամբ։ Այն արդյունքը, որին հասնում ենք երեխաների կյանքի 12 տարին վերցնելով, կարող ենք ստանալ շուրջ 9 տարում։ Ինչ ենք անում մենք մեր երեխաների կյանքի այն 3 և ավելի տարիների հետ, որ վերցնում ենք դպրոցում և տեղը ոչինչ չենք տալիս։ Մինչև 20 առարկա ենք անցնում միջին դպրոցում։ Ամեն առարկան այն կենտրոնն է, որի շուրջ պտտում ենք երեխային, ու ամեն տարի նոր ջերմեռանդությամբ խոսում նոր առարկա ներդնելու մասին, մոռանալով, որ կարևորը առարկաները չեն, երեխան է։ Նախորդ տարի շատ քննարկվեց այն հանգամանքը, որ 2015 թվականի բնագիտության և մաթեմատիկայի միջազգային հետազոտության մեր երկրի արդյունքով տարրական դպրոցի ավարտին ամեն երրորդ երեխան չի կարողանում կարդալ և պարզ տեքստեր հասկանալ, չնայած գրաճանաչ է։ Ֆունկցիոնալ անգրագիտություն է սրա անունը, երբ կարծես գիտես տառերն ու թվերը, բայց դա անօգուտ գիտելիք է, որովհետև անգիր գիտելիք է, կիրառության չտանող, մտածելու չդրթող, հմտություն և կարողություն չդարձող գիտելիք է։ Օրինակ, գիտես գումարել ու բաժանել որպես թվաբանական գործողություն, բայց ամենապարզ մաթեմատիկական խնդիրը նկարագրող տեքստը չես հասկանում, որպեսզի պատկերացնես ինչը ինչին գումարել կամ գուցե հանել։ Չնայած աղմուկը այս թվի շուրջ էր, բայց մեր խնդիրները սրանով ամենևին չեն սահմանափակվում։ 2003-ից 15 թվականներին Հայաստանում աշակերտների 16-28%-ը չի կարողացել հաղթահարել մաթեմատիկայի միջազգային գնահատման ստորին շեմը։ Սա վկայում է ամբողջ թվերի, 10-րդական կոտորակների մասին տարրական գիտելիքների բացակայության, թվաբանական պարզ գործողություններ կատարելու անկարողության մասին։ Աշակերտների 8-11% այնքան ցածր միավոր է ստացել, որ անհնար է եղել նրանց գնահատել։
2003-ից 15 թվականներին Հայաստանում աշակերտների 24-ից 42%-ը չի հաղթահարել բնագիտության միջազգային գնահատման ստորին շեմը։ Սա վկայում է կյանքի մասին գիտությունների և ֆիզիկայի բնագավառում հիմնարար գիտելիքների բացակայության մասին։ Օրինակ, որ գրիպը վիրուսային հիվանդություն է, գեները ժառանգվում են երկու ծնողից և նման պարզ փաստեր։ 19 թվականին Հայաստանում բուժ դիմորդների մոտ 20%-ը չի հաղթահարել հայոց լեզվի կենտրոնացված միասնական քննության նվազագույն շեմը։ Հայոց լեզվի և գրականության առարկայի ավարտական քննության նվազագույն շեմը 17-18 թվականներին հաղթահարել է 9-րդ դասանի աշակերտների միայն 54.6%-ը։ Ցուցանիշները խոսում են հայոց լեզվի թույլ իմացության կամ առհասարակ չիմացության մասին։ Սրան գումարենք սոցիալական արդարության տեսանկյունից մտահոգիչ այն իրավիճակը, ըստ որի ընտանիքի սոցիալ-տնտեսական վիճակը էապես պայմանավորում է երեխայի կրթական արդյունքը։ Նաև քննությունների արդյունքներին գյուղաբնակ և քաղաքաբնակ երեխաների համար միավորների տարբերություն կա։ Այս տարբերությունը երեխաների խնդիրը չի, մեր խնդիրն է և մեր տված կրթության։ Գյուղական բնակավայրերում երեխաները պաշտոնապես զրկված են կրթության նույն հնարավորություններից ավագ դպրոցի մակարդակում, հոսքային ուսուցում միջնակարգ դպրոցներում չի իրականացվում։ Հայաստանը բնագիտության և մաթեմատիկայի միջազգային գնահատմանը մասնակցել է նաև 19 թվականին և որոշ առաջընթաց է գնահատել 15 թվականի նկատմամբ։ Մասնավորապես ֆունկցիոնալ անգրագիտության պայմանական շեմից 400 միավորից ցածր հավաքած սովորողների մասնաբաժինը 30%-ից կրճատվել է 20%-ի, բայց սա շարունակում է մնալ մտահոգող ցուցանիշ։ Այդուհանդերձ կուզենայի ուշադրություն հրավիրել մեկ այլ հանգամանքի վրա, որ ցույց է տալիս, թե ինչպես ենք գնահատում մեր երեխաներին և ինչքան խնդրահարույց է գործող գնահատման համակարգը։ Նույն ուսումնական տարիներին, երբ միջազգային այս տուգատեսերը գրանցում էր իմ մեջ բերած արդյունքները, պաշտոնական վիճակագրությունը բոլորովին այլ արդյունքներ էր գրանցում։ Օրինակ, 15-16 ուսումնական տարում 4-րդ դասարանում տարեվերջյան գիտելիքների ստուգման գործընթացին մասնակցել է 33610 երեխա։ Անբավարար գիտելիք ցուցաբերել է ընդամենը 18 մասնակից։ 16-17 թվականներին այս նույն գործընթացին մասնակցած 33230 աշակերտներից անբավարար գիտելիքներ 20-ի մոտ է գրանցվել։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ հանրակրթության բովանդակության փոփոխությունները լիովին արդարացված են նաև գնահատման կարգի փոփոխության մասով։ Չեղարկել անբավարար գնահատականի շեմը, որ չի աշխատում, պատասխանատվություն վերցնել սովորողի հետ աշխատել տարվա ընթացքում, հավելյալ կրթական աջակցություն ցույց տալ, կիրառել գնահատման բազմազան ձևեր, սովորել և սովորեցնել, որ գնահատականը միայն թվանշան չէ, որ հաճախ դառնում է կյանքի և մահու հարց սովորողի, բայց ավելի հաճախ ծնողի համար։ Նշեմ, որ այս տարի, երբ կրթության զարգացման և նորարարությունների ազգային կենտրոն հիմնադրամը փորձել է իհայտ բերել կիսամյակում անբավարար գնահատված սովորողներին, վերջիններից հետ երկարօրյա հավելյալ աշխատանք իրականացնելու համար, որևէ նման երեխա չի հայտնաբերել։ Մեր երիտասարդների մեծ մասի համար մանկավարժությունն այն մասնագիտությունը չէ, որ կարելի է ընտրել։ Այսօր մենք մանկավարժական համալսարանի առաջին իսկ 4-րդ կուրսերում միասին ունենք 7 հոգի, 7 ուսանող, որոնք սովորում են, որպեսզի դառնան ֆիզիկայի ուսուցիչ։ 2018-ին դիմել են 4 հոգի, հաջորդ տարի 3, մյուս տարի 4։ Քիմիայից պատկերն ավելի վատ է։ 1 հոգի դիմել է 2017-ին, 1 հոգի 2018-ին, մյուս տարիներին 3-ական հոգի։ Ընդհանուր առմամբ ամեն տարի մեր շուրջ 21,000 շրջանավարտներից մանկավարժ դառնալու ցանկություն է հայտնում ընդամենը շուրջ 500 հոգի, այնինչ մեր ուսուցիչների գրեթե կեսը 50-ից բարձր տարիքի է, ինչը նշանակում է, որ առաջիկա տասնամյակում պետք է ուսուցչական կազմի էական համալրում իրականացվի, ամեն երկրորդ ուսուցիչը պետք է նոր մուտք գործի համակարգ, որտեղից։ Այսօր արդեն տարեկան ուսուցչական ավելի քան 700 տեղեր թափուր են մնում և չեն լրացվում։ Դժվարանում է ուսուցիչ գտնելը նույնիսկ քաղաքային դպրոցներում։ Ուսուցիչների միջին ծանրաբեռնվածությունը լրիվ դրույք էլ չի կազմում, 0.7 դրույք է միջինում։ Նույնիսկ այն պարագայում, երբ ամրագրվում է նվազագույն դրույքաչափ, մարդիկ չեն ստանում նույնիսկ այդքանը, փաստացի թեր բեռնվածության պատճառով։
Միաժամանակ 108,800 նվազագույն եւ 125,000 դրամ միջին դրույքաչափը նույնիսկ մեծ ցանկության դեպքում որևէ մեկը չի կարող մրցակցային համարել։ Խնդիր է մնում ուսուցչի աշխատանքային ժամանակի կառուցվածքը 22 դասավանդվող ժամերով, որը պրակտիկորեն անհնար է դարձնում ուսուցչական այլ աշխատանքի այլ բաղադրիչների որակյալ իրականացումը։ Իբրև թե աշխատավարձի հավելավճար խրախուսող տարակարգի մեխանիզմով 10 տարում անցել է ուսուցիչների միայն 6.2%-ը, որոնց 94%-ն էլ ընդամենը 10% հավելավճար է ստանում այս աշխատավարձի նկատմամբ։ Բոլոր ուսուցիչներին պարտադրում ենք անցնել վերապատրաստման նույն ծրագրով, նույնիսկ եթե այդ ուսուցիչը ինքը վերապատրաստում է նույն ծրագրով այլ ուսուցիչների, եւ ուսուցչի մասնագիտական զարգացման կարիքը այլ է։ Այնինչ նույն միջազգային ստուգատեսերը հուշում են, որ այդ մասնագիտական զարգացման կարիքը այլ է։ Օրինակ, երեխայի կրթական արդյունքը էապես կախված է ուսուցչի ստաժից։ Ամենացածր արդյունքը գրանցվում է մինչև 5 տարվա ստաժ ունեցող ուսուցիչների մոտ, ամենաբարձրը 15 տարուց ավել ստաժ ունեցողների, շուրջ 30 միավորի չափով։ Սա արդեն իսկ վկայում է օրինակ այն մասին, որ անհրաժեշտ է մասնագիտական զարգացման առանձին մոտեցում սկսնակ ուսուցիչների համար։ Այսպիսի օրինակները բազմաթիվ են, դրանք ցույց են տալիս տարբերակված մոտեցման անհրաժեշտությունը։ Մեզ հաճախ թվում է, թե մեր հանրակրթությունը Երևանի կենտրոնի դպրոցներն են կամ քաղաքային մեծ դպրոցներն են։ Մեր 1400 դպրոցներից շուրջ 800-ը իրենց բնակավայրի միակ դպրոցն են։ Դպրոցների շուրջ 66.5%-ը ունի մինչև 300 սովորող։ Մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցները կազմում են դպրոցների ընդհանուր թվի 31.5%-ը։ Մենք պետք է հասկանանք, որ մեր դպրոցական շենքերի ընդհանուր հզորությունը նախատեսված է շուրջ 650,000 աշակերտների համար, այնինչ աշակերտների թիվը շուրջ 400,000 է։ Այդ շենքերի ծանրաբեռնվածությունը որոշ դեպքերում պահպանման տեսանկյունից անարդյունավետ է դարձնում առկա ծախսերը, ուղղորդելով գտնել ավելի թիրախային լուծումներ, գույքային և վարչատնտեսական կառավարման նոր մոդելներ։ Մասնավորապես դպրոցների բեռնվածությունը ցույց է տալիս, որ դպրոցների 26.3%-ը մինչև 25% բեռնվածություն ունի, 1/4 մասով է աշխատում։ Դպրոցների շուրջ 20%-ի դեպքում էլ բեռնվածությունը 25-ից 50% է, այսինքն ավելին քիչ, քան կեսը։ Նման դեպքերում հաստատությունը պետք է ընդլայնի իր նշանակությունը գործելով իբրև համայնքային կենտրոն, ապահովելով բնակավայրի մշակութային, մարզային, ժամանցային միջավայրերն ու ենթակառուցվածքները, ինչպես նաև համայնքի նախադպրոցական, լրացուցիչ և շարունակական կրթության ըստ անհրաժեշտության նաև արհեստագործական կրթության բաղադրիչները։ Դպրոցների կառավարման ոլորտում ունենք գործառույթների և լիազորությունների անարդյունավետ բաշխվածություն։ Տնօրենից պահանջվում ենք լինել լավ վարչատնտեսական կառավարիչ, լավ ովանդակային կառավարիչ, ուսումնական գործի լավ մասնագետ։ Հավաստագրման մեխանիզմով թե գործող տնօրեններին, թե համակարգ նոր մուտք գործողներին դնում ենք նույն վիճակում, պարտադրելով իրենց հաշվին անցնել վերապատրաստում, նույնիսկ եթե դրա կարիքը չկա, այնուհետև գրավոր և բանավոր քննական փուլեր 5 տարին մեկ սահմանադրության և այլ օրենքների իմացություն ստուգելով, այնինչ կառավարման որակ և հմտություններ պետք է ակնկալենք։ Դրանով անգիրի մշակույթը առավել արմատավորում ենք նաև այն մարդկանց մոտ, որոնք պետք է կոչված լինեն կառավարել դպրոցը։ Զարգացման ծրագրերը վերածել ենք շինարարության ծրագրերի։ Ով ավելի լավ կփոխի դպրոցի դռներն ու լուսամուտը, նոր համակարգիչ կգնի կամ կվերանորոգի ցանկապատը։ Դպրոցի կառավարման կոլեգիալ մարմինը խորհուրդը նեղացրել հասցրել ենք մի նպատակի՝ դպրոցի տնօրենի ընտրության։ Դպրոցական խորհուրդն այսպիսով դարձել է տարբեր շահերի սպասարկման խումբ, հիմքից անհնար դարձնելով ովանդակային քննարկումը, դպրոցի զարգացման խնդիրների շուրջ շահագրգիռ խոսակցությունը։ Ներդրել ենք ներառական կրթությունը, բայց երեխաների մի մասին կոչում ենք ներառական երեխաներ, չնկատելով նույնիսկ ինչպես է ներառականը դառնում պիտակ։
Կրթության ֆինանսավորման բարձրացված չափականակով նպաստել ենք նրան, որ փակելով հատուկ դպրոցները, որոշ ընդհանուր հանրակրթական դպրոցներ վերածել ենք նոր տիպի հատուկ դպրոցների, առաջ բերելով կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների գնալով աճող թվի որոշ դպրոցներում և զրո ներկայացվածության այլ դպրոցներում։ Երեխան չի ընտրում դպրոցը, ոչ, որովհետև չի կարող գնալ այն դպրոցը, որը գուցե կուզեր կամ իրեն հարմար կլիներ, որովհետև չնայած բոլոր դպրոցները հրճակված են ներառական, բայց որոշ դպրոցներ դեռ շատ հեռու են դրանից։ Իսկ կրթության բարձրացված չափականակով ֆինանսավորումը գրեթե չի ուղղվում երեխայի կարիքներին համապատասխան միջավայր և ծառայություններ ձևավորելուն, այլ բավարարվում է ստանդարտ ուսուցչի օգնականի հաստիքներ դնելով, բաց թողնելով խելամիտ հարմարեցումների և անհրաժեշտ աջակցության ողջ շղթան։ Համաձայնեք, որ այս դպրոցը հավելյալ քանդելու կարիք չի զգում։ Հիմա, ինչ ենք առաջարկում։ Եվ ինչու ենք կարծում, որ մեր առաջարկածը թվարկված խնդիրների գոնե մի մասը իզորու է լուծել։ Հանրակրթության փոփոխության նախագիծն իր հիմքում ունեցել է այս և մի շարք այլ խնդիրների վերլուծությունը, տարբեր ուղղություններով սկիզբ առած բարեփոխումների գործընթացները և նպատակադրում է 4 հիմնական ուղղություն։ Առաջինը հանրակրթության բովանդակության փոփոխություններն են։ Եվ այս գործընթացը մենք սկսել ենք արդեն տևական ժամանակ։ Շուրջ 1 տարի է, ինչ կառավարությունը հաստատել է հանրակրթության նոր պետական չափորոշիչը, որ փորձարկվում է Տավուշի մարզում։ Սրանով փորձ ենք անում անցում կատարել կարողունակությունների կամ կոմպետենցիաների վրա հիմնված կրթությունը, շեշտադրելով գիտելիքը, հմտությունը, արժեքն ու դիրքորոշումը որպես դպրոցի ընդհանուր անելիք։ Դրանով իսկ դպրոցի առաջ դրվում է գիտելիքը հմտության և կարողության վերածելու, ինչպես նաև դաստիարակության խնդիր լուծելու հարց։ Առանցքային կոմպետենցիաները բացվում են ըստ կրթական աստիճանների սահմանված վերջնարդյունքներով, որոնք էլ այնուհետ դրսևորում են գտնում առարկայական ծրագրերում։ Զուգընթաց փոխվում է գնահատման համակարգը, դպրոցներին տրվում է մանկավարժական ինքնավարության և ստեղծագործականության մեծ պաշար, ձևավորելու իրենց ուսումնական պլանները, առարկայական ծրագրերը, գնահատման մոտեցումները։ Եթե ստեղծարար քաղաքացիներ են ակնկալում դպրոցի ավարտին, ապա դպրոցը ինքը պետք է լինի նման միջավայր։ Սա է բովանդակային փոփոխության հիմնական ուղերձը, համադրվելով վերառարկայական մոտեցումների, ծրագրերի բեռնաթափման և այլ խնդիրների լուծման անհրաժեշտությամբ։ Օրենսդրական փոփոխության հանրակրթության մասին օրենքը բերվում է նույն տրամաբանության դաշտ, փոխված են համապատասխան հասկացությունների սահմանումները, ձևակերպումները։ Երկրորդ հիմնական ուղղությունը, որի մասին կուզեմ խոսել, ուսուցիչների մասնագիտական զարգացման և խրախուսման քաղաքականության փոփոխությունն է։ Եվ այստեղ այն հիմնականը, ինչ փորձում ենք անել, ուսուցչի մասնագիտական զարգացման դաշտի ընդլայնումն է և դրա փոխկապակցումը նաև ուսուցչի վարձատրության համակարգին։ Բազմազանեցվում են ատեստավորման ձևերը։ Օրենսդրական ամրագրում է ստանում կամավոր ատեստավորման գործընթացը։ Վերապատրաստումները դրվում են ըստ կարիքի մասնագիտական զարգացման տրամաբանության մեջ, և եթե նկատել եք, լրամշակված նախագիծը ոչ թե 5 տարին մեկ վերապատրաստման պարբերականություն է ենթադրում, այլ ենթադրում է ըստ բացահայտված մասնագիտական զարգացման կարիքի անհրաժեշտ վերապատրաստում։ Սա նշանակում է, որ օրինակ, ինչպես ես նշեցի, սկսնակ ուսուցիչների պարագայում այդ վերապատրաստումները կարող են լինել ավելի հաճախ և այլ տրամաբանության մեջ, իսկ ավելի փորձառու և հմուտ ուսուցիչների պարագայում կարող են նույնիսկ լինել ավելի կարճատև և ավելի քիչ հաճախականությամբ։ Կարևոր եմ համարում նաև, որ օրենքի նախագծով մենք ներդնում ենք ուսուցչի մասնագիտական չափանիշի կամ ստանդարտի հասկացությունը։ Եվ այս հասկացությամբ փորձում ենք նկարագրել մեր ակնկալիքն ու մեր սպասումները ուսուցչից։ Այլ կերպ ասած, սրանք ուսուցչի կոմպետենցիաներն են։ Եվ սա փոխկապակցում ենք տարակարգի տրամաբանությանը, որն ըստ էության դառնալու է ուսուցչի արդեն մանկավարժական հմտությունների և կարողությունների գնահատման և ճանաչման մեխանիզմ։ Այս ամբողջ տրամաբանությունը աշխատում է հետևյալ կերպ։ Ուսուցիչը մուտք գործելով համակարգ հնարավորություն է ստանում անցնել առաջին հերթին այն ատեստավորման ձևաչափով, որը կոչված է ընդամենը բացահայտելու ուսուցչի
տվյալ մասնագիտական ոլորտում գիտելիքի իմացության աստիճանը կամ կամավոր դատեստավորումը։ Սրա արդյունքում նախատեսում ենք, որ պետք է փոխվի նաև ուսուցչի դրույքաչափը, եւ այս դրույթը հստակ ամրագրվել է օրենքի լրամշակված նախագծում։ Ընդ որում բազմիցս խոսել ենք այն մասին, որ այդ դրույքաչափի փոփոխությունը պետք է լինի էական, այսինքն խոսքը չպետք է լինի 10, 20, 30,000 դրամ փոփոխության մասին, այլ եթե այս պահին 108,800 դրամ նվազագույն դրույքաչափ է սահմանված, ապա առնվազն պետք է քննարկենք օրինակ դրույքաչափը միջև 200,000 դրամ դարձնելու հնարավորությունը։ Այնուհետև ուսուցիչը անցնելով կամավոր ատեստավորման համակարգով նաև այս դրույքաչափի նկատմամբ կարող է ստանալ միջև 50% հավելավճար եւ այնուհետև արդեն կունենա հնարավորություն տարակարգի մեխանիզմով անցնել եւ կրկնապատկել աշխատավարձը։ Սա նշանակում է, որ գործող ձևաչափով օրենքի ընդունման պարագայում մենք գնալու ենք ատեստավորման կարգի նման փոփոխությունների եւ հաշվարկներն արդեն արված են, որպեսզի մենք կարողանանք ուսուցչի 400,000 դրամ աշխատավարձը դարձնել մի իրողություն, որը կարող է հասանելի լինել մեր ուսուցիչների զգալի մասին եւ տարեց տարի հուսով ենք, որ բոլոր ուսուցիչներին։ Իհարկե, այստեղ կարևորում եմ նաև տարակարգի համակարգի այն փոփոխությունները, որոնք էապես պետք է հեշտացնեն տարակարգի ստացումը այն ուսուցիչների համար, որոնք իրոք բավարարում են այդ որակական չափանիշներին եւ հանված են ընթացակարգային մի շարք փոփոխություններ, որոնք խիստ դժվարացնում էին այս համակարգից օգտվելը, ինչպես օրինակ դպրոցից դպրոց տեղափոխման պարագայում կամ նույնիսկ պայմաններին բավարարելու դեպքում անմիջապես հաջորդ տարակարգին դիմելու անհնար արինության դեպքներ։ Այս բոլոր խնդիրները կարգավորված են եւ օրենքի ընդունման պարագայում կարծում ենք, որ տարակարգից օգտվելու հնարավորությունները ուսուցիչների համար էապես կընդլայնվեն։ Երրորդ ուղղությունը, որի մասին կուզեի խոսել, ներառական կրթության տրամաբանության եւ համակարգի փոփոխությունն է։ Եվ այստեղ մենք էական փոփոխություններ ենք առաջարկում, այդ փոփոխությունները սկսելով կրթության առանձնահատուկ պայմանների կարիքի հասկացումից եւ դրա սահմանումից։ Փորձել ենք անցում կատարել միայն հաշմանդամություն ունեցող երեխաների պատկերացման վրա հիմնված կրթության առանձնահատուկ պայմանների կարիքի ձևակերպումից դեպի ավելի լայն ձևակերպումը, որը հնարավորություն է տալիս յուրաքանչյուր առանձին դեպքում գնահատել նաև կրթության առանձնահատուկ պայմանների կարիքը, եթե երեխան եկել է օրինակ լեզվական այլ մշակույթից եւ ունի հավելյալ աջակցության կարիք օրինակ հայերենի իմացության համար։ Նաև ցանկացած այլ հուզական վարքային առանձնահատկություններ, որոնք կպահանջեն հավելյալ աշխատանք երեխայի հետ, այս ձևակերպմամբ կկարողանան ընդգրկվել եւ հետեւաբար նաեւ օրենքը կընձեռի հնարավորություններ այս երեխային պատշաճ աջակցություն ցուցաբերելու։ Կարևոր եմ համարում նաեւ, որ կրթության առանձնահատուկ պայմանների կարիքի դեպքում դիտարկել ենք ոչ միայն դժվարությունները, այլ նաեւ առանձնահատուկ պայմաններ ենք փորձում դիտարկել այն երեխաների համար, որոնք արտակարգ ընդունակություններ են ցուցաբերում եւ որոնց ուսումնառությունը նույնպես պահանջում է սովորականից տարբերվող մոտեցումներ։ Շատ կարևոր է, որ ներառական կրթության տրամաբանության մեջ ներդնում ենք նոր հասկացություն, հատուկ դպրոց ռեսուրս կենտրոնի հասկացությունն է, եւ սրանով նպատակ ունենք համընդհանուր ներառմանն անցնելու մեր քաղաքականությունը ընդլայնել, քննարկելով նաեւ դեռևս գործող հատուկ դպրոցների դերի եւ գործառույթների վերափոխման, դրանց իրապես մասնագիտացված ռեսուրս կենտրոնների վերածելու մեր քաղաքականությունը։ Միաժամանակ կարծում եմ, որ երեխակենտրոն մոտեցման շրջանակն էական է, որ օրենքից ուղակի հանել ենք հակասոցիալական վարք դրսևորող հասկացությունը։ Անկեղծ ասած, գտնում եմ, որ այդ հասկացությունը պետք էլ չէ, որ ունենա ինք մենք օրենքում, և սա նշանակում է, որ մենք կփորձենք այլ պատասխանատվություն և այլ մոտեցումներ որդեգրել բոլոր այն երեխաների նկատմամբ, որոնք ունեն նաև համապատասխան աջակցության կարիք։ Եվ իհարկե խիստ կարևոր փոփոխություն է ներառական կրթության ֆինանսավորման տրամաբանության փոփոխությունը, մասնավորապես առաջարկում ենք հրաժարվել կրթության
բարձրացված չափականակով ֆինանսավորման մոտեցումից, որը առաջ է բերել այն խնդիրները, որ նշեցի, և անցում կատարել նպատակային ֆինանսավորմանը։ Նպատակային ֆինանսավորումը ենթադրում ենք երկու հիմնական տրամաբանության մեջ, մեկը խելամիտ հարմարեցումների և միջավայրային ծառայություններն են, ծախսերն են, որոնք կտրամադրվեն դպրոցին, և նախատեսել ենք, որ դպրոցների ֆինանսավորման նոր կարգով կունենանք առանձին բյուջե, որը յուրաքանչյուր դպրոցին հնարավորություն կընձեռի իրականացնել միջավայրային հարմարեցումներ, և երկրորդը այն ծառայություններն են, որոնք պետք է հասանելի լինեն երեխաներին դպրոցներում, և խոսքը այստեղ արդեն մասնագիտական համակազմի մասին է։ Չորրորդ ուղղությունը, որը թերևս ամենաշատ քննարկված ուղղությունն է, հանրակրթության կառավարման համակարգի փոփոխությունն է։ Ինչ ենք առաջարկում։ Առաջարկում ենք բաժանել մասնագիտացված գործառույթները, ունենալ առանձնացված վարչատնտեսական կառավարում, որի մեր տեսլականը հետևյալն է։ Մենք չենք պատկերացնում, որ դպրոցում պետք է լինի երկու անձ։ Մենք պատկերացնում ենք, որ դպրոցի վարչատնտեսական կառավարման գործառույթը պետք է իրականացնեն մասնագիտացված անձինք և կառույցները։ Այս լրամշակման ընթացքում մեր քննարկումներից նաև ավելի հստակ կամրագրենք, որ այստեղ խոսքը կարող է գնալ նաև իրավաբանական անձի մասին։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ դպրոցների գնումների, հաշվապահության, վարչատնտեսական այլ գործառույթների մասով մենք կարող ենք ունենալ մասնագիտացված կառույցներ և անձինք, որոնք այս գործընթացը կապահովեն մեկից ավելի դպրոցների համար։ Սա է մեր նպատակը։ Իսկ դպրոցների տնօրենները և մանկավարժական աշխատակազմերը կունենան հնարավորություն կենտրոնանալու բովանդակային գործընթացի վրա և ապահովելու այն կրթական արդյունքը, որը հստակ կամրագրվի կատարողական ցուցանիշներով և մոտեցումներով։ Ասեմ, որ լրամշակված տարբերակում, որը նաև հասանելի լինելու համար տեղադրել ենք ևս մեկ անգամ Իդրաֆթ հարթակում, կարող եք տեսնել, որ գործառույթները ամբողջությամբ բաժանված են և նույնիսկ ավելի մանրամասնեցված, քան պետք է, որպեսզի որևէ մեկի մոտ լրացուցիչ հարց չառաջանա, թե ինչ գործառույթներ է, որ պետք է իրականացնի դպրոցի տնօրենը, և որոնք է, որ դպրոցի վարչատնտեսական համակարգման ներքո են։ Այնուամենայնիվ, մենք պատրաստ ենք այսօր էլ լսել առաջարկներ և քննարկել այս հատվածում հետագա խմբագրումների հարցը։ Համենայն դեպս, հետագայում նաև մենք քննարկում ենք, որ այս գործընթացը պետք է էականորեն կապված լինի դպրոցների կառավարման բարեփոխման մեկ այլ բաղադրիչի հետ, որը դպրոցական խորհուրդների խոշորացումն է, և այստեղ մենք արդեն քայլեր նախաձեռնել ենք, նախորդ գարնանից մենք խոշորացրել ենք բոլոր այն համայնքներում գործող խորհուրդները, որտեղ բնակչությունը մինչև 3000 հոգի էր, մենք այս տարի նախատեսում ենք վերանայել նաև դպրոցական խորհուրդների խոշորացման սկզբունքները, և կարծում ենք, որ կգնանք էլ ավելի մեծ խոշորացման, հեռանկարում ունենալով համայնքային կրթական խորհուրդների ձևավորումը, որոնք կկարողանան քննարկել տվյալ բնակավայրի կամ համայնքի կրթական բոլոր ծառայությունների զարգացման հետ կապված հարցերը։ Մյուս կարևոր փոփոխությունը, որ իրականացնում ենք, դպրոցի գործադիր մարմնի ընտրության եղանակն է։ Օրենքի նախագծով առաջարկվում է, որ տնօրենները, ինչպես նաև վարչատնտեսական համակարգողները, եթե դրանք լինեն առանձին անձինք, պետք է նշանակվեն։ Օրենքի լրամշակված տարբերակում մենք հստակեցրել ենք, ինչպես ենք պատկերացնում նշանակման գործընթացը։ Հայտարարվում է մրցույթ։ Մրցույթին կարող են դիմել բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն հավաստագիր, որտև հավաստագրի պահանջը պահպանվում է, չնայած եթե նկատել եք, ապա այստեղ հանել ենք նաև բանավոր քննության փուլը, գտնելով, որ կարելի է էապես բարելավել հարցաշարերը և բավարարվել գրավոր թեստավորման գործընթացով։ Ես ինքս անցյալ տարի շուրջ 1000 հավակնորդի հետ բանավոր քննություն անցկացնելու փորձ ունեմ և գտնում եմ, որ սա ամենաանարդյունավետ գործընթացներից մեկն է վարչական ռեսուրսի օգտագործման տեսանկյունից, նկատի ունեմ նախարարության և ներգրավված այլ կառույցների աշխատաժամանակը և ինչպես է դա ծախսվում։
Ինչպես նաև կարևոր է, որ մենք գործող տնօրենների համար հավաստագրման գործընթացը փոխարինել ենք ատեստավորման գործընթացով, որն ուղղակիորեն կապել ենք զարգացման ծրագրերի կատարողականի հետ։ Սա նշանակում է, որ եթե որևէ դպրոցի տնօրեն պաշտոնավարում է եւ ցուցաբերում է լավ արդյունքներ, ապա մենք որևէ խնդիր չունենք նրա հետ աշխատանքը շարունակելու, արհեստական մրցույթներ կազմակերպելու 5 տարին մեկ պարբերականությամբ եւ ատեստավորման արդյունքը կարող է լինել բավարար, որպեսզի մենք շարունակենք անձի հետ մեր համագործակցությունը եւ նրա պաշտոնավարումը։ Եվ կարծում եմ, որ այս բոլոր գործընթացները պետք է դիտվեն համադրության մեջ հասկանալու կառավարման համակարգի ընդրամաբանությունը, որ առաջարկում ենք։ Ինչպես ենք նշանակելու։ Այն անձին, ովքեր ունեն հավաստագիր, դիմում են, մասնակցում են մրցույթին, ձևավորվում է մասնագիտական հանձնաժողով, որը դիտարկում է նրանց զարգացման ծրագրերը, տալիս է մասնագիտական եզրակացություն, որը դառնում է հիմք տվյալ անձի նշանակման համար։ Ինչպես ենք հավասարակշռում դպրոցական խորհրդի դերը։ Դպրոցական խորհուրդը ունենում է հնարավորություն անվստահություն հայտնելու տնօրենին, եթե վերջինս չի ցուցաբերում պատշաճ արդյունքներ։ Եվ սա նույնպես կարևոր ենք համարում, որովհետև փորձել ենք հավասարակշռել տարբեր օղակների լիազորությունները եւ հնարավորությունները այդ աշխատանքները իրականացնելիս։ Օրենքի նախագիծը պարունակում է նաև մի շարք այլ կարևոր փոփոխություններ, որոնք վստահ եմ հնարավորություն կունենամ հարց ու պատասխանի ժամանակ ներկայացնելու եւ փորձելով ամփոփել ու ավելի շատ հնարավորություն տալ հարց ու պատասխանին, անդրադառնա մի կարևոր հանգամանքի։ Ինչ է պետք նշածս փոփոխություններն իրականացնելու համար։ Սկզբունքայնություն, կամք, համբերություն, հետևողականություն, շահեկիցների համախմբում եւ մասնակցային գործընթաց։ Սկզբունքայնություն, կամք, համբերություն եւ հետեւողականություն, թույլ տվեք ասել, ունենք։ Շահեկիցների համախմբման եւ մասնակցային գործընթացի համար էլ պատրաստ ենք դնել անհրաժեշտ ջանքը, եւ այսօրվա լսումները դրա վկայությունն են։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, բավականին անկեղծ խնդիրների մասին բարձրաձայնելու եւ նաեւ մեր լուծման տարբերակները սահմանված ժամանակում հնարավորինս հարամաչելի ներկայացնելու համար, եւ երկու տարբերակ կար կամ հարց հետո արձագանքի հնարավորություն, բայց քանի որ ըստ էության նաեւ ելույթների փուլ կա, եկեք սահմանենք, որ հարց տակ ավելավ այդեղ ժամանակը շատ սահմանենք, մինչեւ 2 րոպե լինի հարցի տևողությունը, պատասխանը մինչև 3-ական րոպե։ Եվ երևի թե այսպես սկսեմ, հա, ովքեր ցանկություն կունենան, խնդրեմ ձեր բարձրացնել, ես կտամ հնարավորություն եւ խնդրեմ ներկայանալ դրանից առաջ։ Այս կողմում հարցեր։ Այս կողմում չունենք։ Ով համեցեք։ Խնդրում եմ, ասեք, նորից կարող է վերակազմել հատուկ դպրոցները այնպես, ինչպես հնում եղել են։ Այսինքն՝ մտավոր դասերի դպրոց, թույլ լսողների դպրոց, թույլ տեսնողների դպրոց եւ այլն։ Ներողություն, ձեր հարցեր կարող ենք վերակազմել։ Կխնդրեմ, հա, ոնց է վերակազմել, խնդրեմ ձեր բարձրախոսը անջատեք, հա, ովքեր հարցը կտա։ Շնորհակալություն։ Նորից կրկնեմ։ Ուրեմն խնդրում եմ, ասեք, նորից վերակազմելու են հատուկ դպրոցները, այնպես ինչպես առաջներում էր, թույլ տեսնողների, թույլ լսողների, մտավոր երիտասարդների դպրոցներ կան։ Ճիշտ ասած, նման որևէ ծրագիր եւ նման քաղաքականություն չկա եւ չի կարող լինել, որովհետև համընդհանուր ներառման քաղաքականությունը այլ ընտրանք չունի, եւ դուք գիտեք, որ հատուկ դպրոցների այդ ձևաչափը ուղղակիորեն հակասում է համընդհանուր ներառման քաղաքականությանը։ Շնորհակալություն։ Ներողություն խնդրում, անջատեք բարձրախոսը ձեր։ Համեցեք դուք։
Շնորհակալություն, պարոն Գաբրիել։ Ես Տիգրան Գալստյանն եմ, Երևանի ավականույն քայլի խմբակցությունից։ Տիգին Անդրեսյան, ինձ հետաքրքրում է, ըստ այս նոր նախագծի փոփոխությունների, Երևանի քաղաքապետարանը, Երևանի այլևս իրավասու չի լինելու տնօրեն նշանակելու, ճիշտ է։ Այսինքն կառավարման խորհուրդը, դա առաջի հարցն է, եթե սխալում եմ, խնդրում եմ ուղեք։ Եվ երկրորդ հարցը, մենք նոր հաստիք ենք փաստացի բացում ֆինանսական գծով ղեկավարի, որը պետք է համակարգի մեկ կամ մի քանի դպրոցներ։ Արդյոք ավելի ճիշտ չէր լինի նույն դպրոցում տնտեսվարի այսօր պարտականություններ կատարողի դարձնենք, հաստիքը փոխենք, ֆինանսատնտեսական վարչական արդեն ղեկավար դարձնենք, աշխատավարձը բարձրացնենք և պրոֆեսիոնալ կադրեր նշանակենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեր առաջին հարցինի պատասխան պիտի խնդրեմ նայեք նախագծով հոդված 31-ում, որտեղ սահմանվում է հանրակրթության բնագավառում տարածքային կառավարման մարմնի և Երևանի քաղաքապետի իրավասությունները, նաև 5-րդ կետը, որով հստակ սահմանվում է լիազորությունը, և ուղղակի ձեր մտահոգությունը փարատեմ, չկա նման բան, լիազորությունը պահպանված է։ Իհարկե գիտեք, որ մենք ունենք ընդհանուր կառավարման համակարգի տրամաբանության վերանայման անհրաժեշտություն, դպրոցների մի մասի համակարգումը իրականացնում են տարածքային կառավարման մարմինները, Երևան քաղաքում քաղաքապետարանը, դպրոցների որոշ մասինն էլ կրթության կառավարման պետական լիազոր մարմինը, սա տրամաբանական չի, տրամաբանական է, որպեսզի մենք ունենանք միասնական կառավարման մոտեցում, բայց այս պահին նման փոփոխություն չի իրականացվում և լիազորությունը հանրակրթության մասին օրենքով պահպանված է, այնպես որ խնդրեմ նայեք այդ դրույթը։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, որ մենք հաստիք ենք ստեղծում և ավելի ճիշտ չէ լինի տնտեսվարին վարչատրությունը մեծացնել և օժտել լիազորություններով, ճիշտն ասած չէի ուզի, որ այդ հարցը հնչեր, ասեմ ինչու, որովհետև մեր առաջարկած փոփոխությունը ոչ թե մեխանիկական է, որ մենք ուղղակի դպրոցի ներսում ունենանք մի անձ, որի վրա կդնենք ինչ-որ պարտականություններ և նա դա կանի, այլ մեր առաջարկած մոտեցումը կոնցեպտուալ է։ Ինչպես ենք մենք պատկերացնում, որ պետք է իրականացվի դպրոցի կառավարումը, և մեր պատկերացումը հետևյալն է, որ դպրոցում մենք պետք է ունենանք առավելապես կենտրոնացում բովանդակային գործընթացների կառավարման վրա։ Իսկ վարչատնտեսական հարցերը, գույքի պահպանման հարցերը, դրանք ըստ էության հարցեր են, որոնք կանգնած են ոչ միայն կրթական համակարգի պարագայում, այլև կանգնած են օրինակ առողջապահական համակարգի պարագայում, առողջապահական հաստատությունների վարչատնտեսական կառավարման մասով, կանգնած են ցանկացած այլ ոլորտում։ Եվ մեր տեսլականն է, որ մենք պետք է ունենանք մասնագիտացված գործառույթ վարչատնտեսական կառավարման, որը ապագայում կարող է պոտենցիալում իրականացնել տարբեր ոլորտների կառույցների վարչատնտեսական գործառույթները։ Ինչ է սա նշանակում, որ օրինակ համայնքը կարող է ունենալ գույքային կառավարիչ, որը կարող է իրականացնել առողջապահական, կրթական և այլ ոլորտի հաստատությունների գույքի պահպանման, հաշվապահության հաշվառման, գնումների գործընթացի և այլ փոխկապված խնդիրների լուծումը։ Սա կառավարման ոլորտի փոփոխություն է, կառավարման մոտեցման փոփոխություն է, հետևաբար այստեղ առանձին դպրոցի խնդիր չի, որ փորձում ենք լուծել։ Շնորհակալ եմ Տիգին Անդրեսյան, պարզապես ասեմ, որ այդտեղ նաև ականջակալ կա, եթե ցածր լինի, կարող եք օգտվել, և նաև ելույթ ունեցողներին տեղեկացնեմ, որ կարող եք գրանցվել քարտուղարությանը, որտեղ այս փուլից հետո հաջորդելու է ելույթները, ինձ կբերեն կտան անունները, հերթականությամբ կգնանք։ Այստեղից Տիգին Ղազան հարց ունեք, համեցեք։ Տիգին Անդրեասյան,
Ըստ էության այս օրենքը արդեն ընդունվել է ազգային ժողովի կողմից առաջին ընթերցմամբ, բայց քանի որ այդքան ժամանակ չկար ավելի մանրամասն դետալներին անդրադառնալու, ուստի մի քանի կետ կուզենայի ավելի պարզ պարզաբանում ունենա ձեր կողմից, օրինակ սկսեմ այսպես, ուսումնական հաստատության ընթացի գործունեության ղեկավարումն իրականացնում է ուսումնադասիրակչական մասով ուսումնական մասի տնօրենը և վարչատնտեսական մասով վարչատնտեսական մասի համակարգողը։ Բայց ուզում եմ խոսեք այն մասին, որ նախագծի ներկայացված օրենքի 12-րդ հոդվածի 16-րդ մասի համաձայն ուսումնական մասի տնօրենը պատասխանատու է մի շարք պարտավորությունների ապահովման համար, որոնց չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու վերաբերյալ հիմքերի առկայությունը հիմքել լիազոր մարմնի կողմից ուսումնական տնօրենի պաշտոնավարությունը դադարեցնելու համար։ Նաև ուսումնական մասի տնօրենը պատասխանատվություն ունի, կրում է որոշակի պատասխանատվություններ, ինչպես նաև օրենքի 18-րդ մասով սահմանված են դեպքեր, թե որ դեպքում ուսումնական հաստատության մասի տնօրենը չի կարող առաջադրվել կամ նշանակվել։ Բայց շատ քիչ է ներկայացված այս պահանջները վարչատնտեսական մասի համակարգողի վերաբերյալ, ուստի կուզենայի այդ մասին խոսեիք։ Եվ երկրորդը, երբ ուսումնական մասի տնօրենը կազմում է ուսումնական պարապմունքի դասացուցակը, բայց հաստիքային կազմի հաստատումը վերապահված է վարչատնտեսական մասի համակարգողին, այս դեպքում այս մոդելի կառավարումը արդյունավետ կլինի, թե ոչ նման դեպքում, և երրորդը դպրոցի կնիքը ու մոտ է լինելու վարչատնտեսական համակարգողի, թե ուսումնական մասի տնօրենի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար, միանգամից պարզաբանեմ, ձեր հարցերը նախագծի առաջին ընթերցմամբ ընդունված տեքստի մասով էին, և այդ մտահոգությունները հստակեցումների մասով բավական շատ էին հնչում, նաև կային դիտարկումներ, օրինակ դուք մեջ բերեցիք 12-րդ հոդվածի 16-րդ կետը, որի մասով նաև իրավական որոշակիության խնդիր էր դրվել, այս հոդվածների ձևակերպումները ամբողջությամբ վերանայված են այս մտահոգությունները հաշվի առնելով, և ես պիտի խնդրեմ, որպեսզի դուք նայեք այդ ձևակերպումները այս պահին նաև Իդրաֆթ հարթակում տեղադրված տարբերակում, որտեղ մենք փորձել ենք հաշվի առնելով հնչած մտահոգությունները ամբողջությամբ թվարկել և հստակեցնել յուրաքանչյուր կողմի գործառույթները։ Նշեմ, որ ձեր վկայաբերած 16-րդ մասը ընդհանրապես դուրս է եկել լրամշակված տարբերակից, և մենք թվարկել ենք յուրաքանչյուր կողմի լիազորություններն ու պարտականությունները, փորձելով շատ հստակ լինել այն բոլոր գործողություններով, որ յուրաքանչյուրը պետք է իրականացնի, ու կարծում եմ այն հարցերը, որ բարձրաձայնեցիք, արդեն դրանով փակված են։ Ասեմ նաև, որ վերանայված է տնօրենի հաստիքի անվանումը, մենք գտանք նպատակահարմար այդ երկար անվանումից հրաժարվել և շարունակել ուղղակի այս հաստիքը կոչել դպրոցի տնօրեն, ինչպես որ կա, և ինչ վերաբերվում է դասացուցակի կազմանն ու հաստիքացուցակին, ապա բավական հստակ ամրագրել ենք յուրաքանչյուրի մասով լիազորությունները, և վարչատնտեսական մասով նույնպես հստակ է, ֆիքսել ենք, թե որ հաստիքների համար է, որ պատասխանատու է տնօրենը, և այստեղ ներառել ենք ամբողջ ուսումնական գործընթացի կազմակերպման համար անհրաժեշտ հաստիքների անվանացանկը, որը կազմում է ամբողջությամբ տնօրենը և տրամադրում է վարչատնտեսական մասի համակարգողին դպրոցի հաստիքացուցակը ամբողջացնելու և լիազոր մարմնին ներկայացնելու համար։ Այստեղ վարչատնտեսական ղեկավարի պարտականությունն է լինում վերցնել տնօրենի ներկայացրած մասը, դրան ավելացնել վարչատնտեսական հաստիքները և դա ներկայացնել լիազոր մարմին։ Այսինքն մենք հստակ բաժանել ենք գործառույթները, որ պարզ լինի յուրաքանչյուրի պատասխանատվության սահմանը։ Ինչ վերաբերում է այն հարցին, թե ում մոտ է լինելու կնիքը, կա հակադարձ հարց, իսկ ինչու պետք է լինի կնիք։ Ինչպես գիտեք, մեր ուրեմն ընդհանուր քաղաքականությունն է հնարավորինս հրաժարվել նաև կնիքների օգտագործումից, արդարադատության նախարարության նաև վերջին շրջանի բարեփոխումները այս ուղղությամբ քայլեր են, և մենք ենթադրում ենք, որ առաջիկայում հաշվի առնելով գործընթացների թվայնացումը
էլեկտրոնային համակարգով իրականացնելու եւ նաեւ էլեկտրոնային ստորագրության լայն կիրառության հնարավորությունները կնիքի խնդիր ընդհանրապես դպրոցի մակարդակում չեն կունենալու։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, հարգելի պատգամավորներ, եթե դեմ չեք կա մեր մյուս հյուրերին հնարավորություն։ Մի ոպե կարող եմ հարցնել, ստալա, շնորհակալ եմ։ Այստեղ հերթագրվում ձեզ կտամ, բան։ Հա։ Ես մեր պատգամներին եմ ասում, որ գոնե վերջում ձեզ կտամ, մեր հյուրերը փորձենք տալ, այստեղից երկրորդ շարքից համեցեք, դուք էիք ասում։ Շնորհակալություն, Տիգին Անդրեասյան, հարցերս մի քանիսն են։ Նախ ինձ շատ հետաքրքրում է ԳՏՃ-ի առարգաների մասով վերապատրաստումների հարցը, որովհետև այնտեղ ասվում է, որ 30 կրեդիտի դեպքում կարող են համապատասխան, բայց ոչ մանկավարժական կրթություն ունեցող անձին աշխատել այդ մասնագիտությամբ, լավ, որպես մանկավարժ, այսպես ասեմ, իսկ այդ 30 կրեդիտները գյուղական դպրոցների մարդիկ ոնց են կուտակելու, սա բավականին լուրջ հարց է, որովհետև նաև տուժում են դասերը, առարգաները, դուք ինքներդ ասեցիք, որ նման լուրջ խնդիր կա։ Մյուսը, շատ լավ է, որ տնօրենին ընտրելու է մասնագիտական խումբը, որովհետև ի վերջո կստացվի այնպես, որ վերջապես կընդերցվեն, կուսումնասիրվեն զարգացման ծրագրերը և դրանք չեն լինի տնտեսվարի ծրագրեր, դա շատ լավ է, բայց ինչու պիտի տնօրենը ընտրված լինելով այդ խորհրդի կամ այդ մարմնի կողմից հաշվետու լինի կառավարման խորհրդի, կարող է միանգամից հաշվետու լինել պետական կառավարման լիազոր մարմնին, ընդրի մի մարմին հաշվետու լինի մյուս մարմնին, ոնց որ այստեղ մի քիչ հակասություն է ստեղծվում։ Խնդրում եմ նաև ուշադիր լինել ուսուցչի մրցույթներին, որովհետև ուսուցչի մրցույթներով մենք հիմի ոչ մի լավ մասնագետ ընտրելու հարց չենք լուծում։ Հարգելի Տիգին Անդրեասյան, դուք շատ լավ գիտեք, որ այնտեղ մասնագիտական կամ նեղ մասնագիտական ոչ մի բան չկա, և եթե մեկ տեղի համար դիմում են 9 հոգի, հնարավորություն չունենք մենք ընտրել լավագույն մասնագետին, ընտրում ենք լավագույն անգիրանողին։ Սա, հետո բարձրացված չափականակի մասին է խոսքս, կարծում եմ սկզբից պետք չէ այդպես միանգամից դա այսպես չտալ կամ չտրամադրել, որովհետև ի վերջո մենակ Երևանը չեն դպրոցներ, ինչպես դուք ասեցիք, գոյություն են մարզային դպրոցներ, որոնց ամեն մի կոպեկը հաշված է միշտ ու չեն կարողանում տնօրենները այդ երեխա քանակով բանաձևի դեպքում պահել հոգեբան կամ լոգոպեդ, իսկ այն, որ մենք ասում ենք պիտի տմակից հրավիրենք, տմակինը գալիս է արդեն գնահատված երեխայի համար, բայց մենք գիտենք, որ անցումային շրջան, տարիքային շրջան ներկայություն ունեն հոգեբանները, դպրոցի աշխատում են եւ ծնողների հետ, հնարավոր է նաեւ եւ ուսուցչի հետ տվյալ պահին, այսինքն ես գտնում եմ, որ հոգեբանի ու լոգոպեդի, որն էլ նախակշտարան ունեցող դպրոցների կամ առաջին դասարանի երեխաների հետ միշտ պիտի լինի, անկախ նրանից այդ երեխաները գնահատված են, թե չէ, այսինքն տավերացնելով մենք զրկում ենք դպրոցի տնօրենին այդ լավ մասնագետներին, շատ անհրաժեշտ մասնագետներին պահելու հնարավորությունից։ Եվ մի բան էլ, խնդրեմ ձեզ մյուս հարցերը ձեր գոնե ելույթով փորձեք, որտեղ բավական երկար անցել էր։ Լավ, այդ դեպքում ես կընդհատեմ, ես կանի պիտի խնդրեի նաև, սա արդեն իմ սուբյեկտիվ կարծիքն է, մենք հանդիպել ենք հավաստագրման քննությունների ժամանակ, ես դեմ եմ բանավոր քննություն հանձնելուն, որովհետև մենք քիչ-քիչ մերցնում ենք մարդկանց մոտ խոսելու հնարավորություն կտամ, հերթագրվեք ավելի երկար, եւ խնդրեմ ներողություն Տիկին Անդրեասյան, խնդրեմ հարցից առաջ խնդրեմ ներկայանաք, հա, եւ այնտեղ վերևի հատվածում, այն այս հետևի հատվածն կա, վերևի այս հատվածում, այստեղ չկա, աջ անկյունում դրված է լինում, կարող եք ժամանակին հետևել, 2 րոպե ամեն դեպքում հարցնել։ Պատասխանեմ։ Շատ լավ, շնորհակալություն հարցերի համար, կարևոր հարցեր բարձրացրեցիք,
դրանք վերաբերում էին այն կետերին, որի մասին ես չխոսեցի եւ նշեցի, որ կան այլ փոփոխություններ էլ։ Եվ օրենքի լրամշակված տարբերակում, առաջին ընթերցումից հետո լրամշակված տարբերակում, մենք նախատեսել ենք հնարավորություն, որ եթե դպրոցում ուսուցչի մրցույթը հայտարարվում է եւ չի կայանում եւ որևէ մեկը մանկավարժի որակավորմամբ չի դիմում, դպրոցը հնարավորություն ունենա ներգրավելու տվյալ ոլորտում մասնագիտական բարձրագույն կրթություն ունեցող անձի։ Եվ նախկինում ամբրանը ընդունված փոփոխության ժամանակ հստակ ամրագրված էր, որ հենց այդ պահին նրանք արդեն պետք է ունենան 30 կրեդիտ։ Այս պահին, հաշվի առնելով, որ մենք ԲՏՃՄ ուղղությամբ ունենք խիստ կարիք մասնագետների եւ նաեւ տեսնում ենք, որ ընդունելությունը մանկավարժական մասնագիտություններով խիստ անբավարար է եւ ակնհայտ է, որ առաջիկա տարիներին ունենալու ենք շատ ավելի վատ իրավիճակ, մենք այս լրամշակված տարբերակում նոր կետ սահմանեցինք, որ ԲՏՃՄ ուղղություններով կարող են դիմել նաև մարդիկ, որոնք ունեն տվյալ ոլորտում մասնագիտական բարձրագույն կրթություն, բայց ընթացքում 1 տարվա ընթացքում կկարողանան հավաքել 30 կրեդիտը։ Ինչպես պիտի հավաքեն, արդեն ձեր ասածը վերաբերում է ենթաօրենսդրական մեխանիզմներին, եւ ուզում եմ ձեզ վստահեցնել, որ նախ այս պահին էլ կան ուսումնական հաստատություններ, որոնք իրականացնում են նշված ծրագրերը, որքա Երևանի պետական համալսարանի մասին է, Բրյուսելի համալսարանի մասին է, մեզ դիմել է նաև Սլավոնական համալսարանը, որը նաև ներկայացրել է կրթական իր ծրագրերը, եւ առաջիկայում կարծում եմ կունենանք ավելի մեծ թվով ընտրության հնարավորություն, բայց այստեղ խնդիրը նաև այն է, որ այո, ես ձեր հարցի ենթատեքստն եմ հասկանում, որ անհրաժեշտ է պետական աջակցության ծրագիր, եւ կուզեի վստահեցնել, որ մենք շատ հստակ գիտակցում ենք ուսուցիչների պակասը լրացնելու խնդիրը, եւ կարծում եմ, որ նման ծրագրերը նույնպես կքննարկենք։ Ինչ վերաբերում է խորհրդի դպրոցի կառավարման խորհրդի պահպանման նպատակահարմարությանը այս մեխանիզմի պարագայում, թույլ տվեք մի քիչ չհամաձայնեմ ձեր հետ, որովհետև ես փորձեցի ներկայացնել, որ ամբողջ համակարգը կազմված է հակակշիռների վրա, այսինքն մենք որևէ լիազորություն տանում ենք, կենտրոնացնում ենք, բայց տեղում թողնում ենք հնարավորությունը դրան հակազդելու, եւ սա է ճիշտ զարգացման եւ ճիշտ կառավարման ուղին։ Հետևաբար դպրոցը պետք է ունենա կոլեգիալ կառավարման մարմին, որը այնուամենայնիվ կքննարկի այն հարցերի շրջանակը, որոնք որ վերաբերում են դպրոցի զարգացման խնդիրներին, դպրոցի ուղղությանը, կրթական են ծրագրերին, որ կարելի է հավելյալ իրականացնել, կամ ցանկացած այլ մոտեցումների, որ խորհրդի թվարկված լիազորությունների շրջանակներում են։ Եվ այստեղ կարծում եմ, որ դպրոցական խորհուրդների պահպանման նպատակահարմարությունը շարունակում է մնալ արդիական, հատկապես եթե մենք գնում ենք խորհուրդների խոշորացմանը, որովհետև այստեղ ստացվում է, որ մենք ունենում ենք մի հարթակ, որտեղ կարող ենք գնալ կրթության բովանդակային հարցերը քննարկել, եւ դա մի հարթակ է, որտեղ թե մանկավարժներն են, թե ծնողներն են, թե տվյալ տարածքում կրթական ոլորտով հետագրկրված եւ շահագրգիր կառույցների ներկայացուցիչներն են։ Ուսուցչի մրցույթի կարգի մասին խոսելիս շատ ցավոտ հարց եք բարձրացնում, դա պետք է ամբողջությամբ փոխվի։ Եվ նման նախադեպեր մենք ունենք, մեր երկրում դպրոցներ, ոչ պետական կամ այլ ընտրանքային ծրագրեր իրականացնող, որոնք այլ կերպ են ուսուցիչներին ընդունում աշխատանքի։ Եվ այդ ձևաչափերի մեջ կան նաև այնպիսի ձևաչափեր, որոնք թույլ են տալիս հավաքագրել հենց ձեր մատնանշած ավելի որակյալ աշխատակազմ։ Ու ես վստահ եմ, որ օրենքի այս փոփոխությունից հետո մենք պետք է գնանք ուսուցչի մրցույթի կարգի էական փոփոխության և փորձենք սահմանել չափանիշներ ու գործընթաց, որի արդյունքում այո, տնօրենները կկարողանան ընտրել առավել որակյալ կադրերի, և պետք է նշեմ նաև, որ սա բխում է օրենքի տրամաբանությունից, որտեղ եթե մենք խստացնում ենք մեր բովանդակային պահանջները տնօրենից, սա նշանակում է, որ այդ պահանջները պետք է խստանան նաև ուսուցիչներից, և սա նշանակում է, որ դպրոցի տնօրենները պետք է շահագրգիռ լինեն ընտրել ամենավորակյալ ուսուցիչներին։ Մենք էլ պետք է շահագրգիռ լինենք խրախուսել, որ այդ որակյալ ուսուցիչները պատրաստվեն և դաշտում լինեն։ Սովորողների թվով ֆինանսավորում սա արագ ասեմ եւ ամփոփեմ, գիտեմ, որ գյուղական դպրոցների, փոքր դպրոցների համար սա լուրջ խնդիր է, հենց դրա համար էլ մենք
Նախորդ հունվարին փոխեցինք կրթության մասին օրենքը, որտեղ աշակերտ թվով ֆինանսավորումից բացի նախատեսեցինք ըստ խմբերի ֆինանսավորման հնարավորություն եւ ֆինանսավորման կարգի փոփոխությունը, որի մասին ես մատնանշեցի, իրենով ներառում է այդ կոնցեպտուալ փոփոխությունը։ Մենք նախատեսում ենք անցում կատարել ըստ դասարանների թվի ֆինանսավորման, սա օգնելու է նաեւ հնարավորինս մեծ թվով աշակերտների կազմով դասարաններից անցում կատարել ավելի քիչ աշակերտական համակազմ ունեցող դասարանների, ինչը էական ազդեցություն կունենա կրթության որակի վրա, եւ կարծում եմ, որ ֆինանսավորման նոր կարգով ձեր բարձրաձայնած մտահոգությունները պետք է փառատվեն։ Ամեն դեպքում կարգի առանձին քննարկում մենք կունենանք եւ սիրով կարգի քննարկման շրջանակներում ավելի մանրամասն խոսենք ֆինանսավորման մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեսյան, համեցեք բամբլե։ Ну, շնորհակալ եմ։ Ինձ կբավարարի նաև այոն ոչը։ ՊՕԱԿ-ի մասին օրենքը գործում է, չէ՞։ Այսինքն պետական ուսումնական հաստատությունները ՊՕԱԿ-ներ են, չէ՞։ Հարգելի փոխնախարար, դուք բան հակասություն չեք տեսնում ՊՕԱԿ-ի մասին օրենքի եւ առաջարկների միջեւ։ Այսինքն իրավաբանական որևէ մարդ այդպիսի բան չի հայտնել, կասկած կամ բան։ Այո, ոչ։ Ոչ։ Օրենքի նախագիծ անցել է փորձակնության ամբողջ գործընթացը արդարադատության նախարարության, ինչպես նաև իրավաբանական փորձակնության գործառույթ ունեցող այլ կառույցների կողմից, եւ նման կարծիք մենք չենք ստացել։ Շնորհակալ։ Միասնական բանի, երբ որ Հայաստանով մեկ պետական հանրակրթական ծրագրով, պետական ուսումնական հաստատությունում, ՊՕԱԿ-ում նույն աշխատանքը կատարող, նույն ծավալով ես նկատում եմ հաստիկ որպես ուսուցիչները ստանում են տարբեր աշխատավարձ։ Սա խտրություն է, թե խտրություն չի։ Դուք գործող իրավիճակի մասին եք խոսում։ Այո, գործող իրավիճակ։ Այո, ցավով եմ ասում դեպ եւ ուզում եմ ձեր կարծիքը իմանալ։ Պարոն Վլեյան, իմ կարծիքը ես հստակ արտահայտեցի եւ դա հետեւյալն է։ Կառավարության քաղաքականությունն է, որը արտացոլված է իրավական ակտերով նախորդ տարվանից, ավելի շուտ արդեն 20 թվականի հունվարի 1-ից, դրանից էլ մի տարի առաջ, սահմանվել է նվազագույն դրույքաչափ 108.800 դրամի չափով։ Դա հենց նպատակ է ունեցել միասնականացնել դաշտը նվազագույն մասով, որպեսզի չունենանք որևէ դպրոց, որտեղ դրույքաչափը կհաշվարկեն ավելի ցածր։ Բայց այո, մենք ունենք փաստացի իրավիճակ, եւ այդ իրավիճակը ուղղակիորեն կապված է դպրոցների ֆինանսավորման բանաձևի հետ, որով դպրոցները ստանում են տարբեր հնարավորություններ եւ կարողանում են սահմանել տարբեր դրույքաչափեր։ Եվ մեր առաջարկած փոփոխությունները, որոնք վերաբերում են թե ընդհանուր առմամբ դրույքաչափի ընդհանուր փոփոխությանը, թե նաև հավելավճարների հստակ սահմանմանը, հնարավորություն են տալու կանոնակարգել դա։ Շնորհակալ եմ։ Եվ վերջի հարցը. Ինչու հնարավոր չէ, ասենք, այդ բլոկը, որոնք դուք համարում եք խորքային կարևոր, փորձարկել օրինակի համար նույն Տավուշի շրջանում, տարածքում, որպես պիլոտային ծրագիր, չէ, լուրջ, որովհետև լիքը հարցեր կան, բանա, եւ եթե բան, ինչու չի կարելի փորձարկել։ Իսկով է ասում, որ չի կարելի։ Չէ, բայց օրենք եք բերում արդեն։ Օրենքը։ Եվ գրում եք ուժի մեջ ես, լավ է որ այդպես։ Օրենքը ունի աշխատանքային դրույքների մեկեզուտ հերացակման համար, ձեր պատասխանը որ անջատում եք, որակը ավելի կարևոր որ խնդրեմ անջատեք։ Օրենքը ունի անցումային դրույքների առանձին հատված, որով կարգավորված է ձեր նշած խնդիրը, եւ ես կարծում եմ, որ այն տրամաբանությունը, որ դրված է անցումային դրույքներում, հնարավոր է դարձնում փորձարկման տրամաբանությունը։ Կուզեմ նաեւ հիշեցնել, որ մեր գործողությունները չեն սահմանափակվում այս օրենքի նախագծով, եւ մենք ընդհանրապես իրականացնում ենք տարբեր ծրագրեր նույն տրամաբանության մեջ, եւ կուզեի հիշատակել Կապան խոշորացված համայնքում կրթական որակյալ ծառայությունների ապահովման ծրագիրը, որը հաստատվել է վարչապետի որոշմամբ նախորդ տարի ամռանը, եւ մենք այս ուղղությամբ հսկայածավալ աշխատանք ենք արել մարզպետարանի տարածքային կառավարման նախարարության եւ մեր այլ գործընկերների հետ, եւ այն մոդելը, որ ուզում ենք ստանալ այդ համայնքում, պետք է որ լինի լավ նախադեպ այն մեխանիզմների փորձարկման համար, որոնց մասին խոսում ենք։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեսյան, այս կողմից համեցեք դուք։ Մ
Սարգսյան Կիմը 167 դպրոցի տնօր են Երևանի։ Փոփոխությունները լավ ուսումնասիրել ենք, թե նախորդի դրաֆտ համակարգում տեղադրված և ներկայիս նախագիծը, օրենքի։ Հիմա ինչն է մտահոգությունը, կսկսեմ ատեստավորումից, հետո նոր կանրադառնամ կառավարման մոդելին։ Ատեստավորման կարգը, երբ որ ուսումնասիրում ենք ատեստավորումը, հասկանում ենք, որ կամավոր և պարտադիր ատեստավորման հանձնաժողովների արդյունքը բավարար հիմք է ուսուցչին ազատելու համար։ Ուզում եմ հասկանալ, ուսուցչի թափուր տեղի մրցութային կարգով նվազագույն պահանջը որակավորումն է։ Եվ երբ որ մենք ատեստավորվող կլինի, դա կամավոր թե պարտադիր ատեստավորումը, տվյալ անձին ազատում ենք աշխատանքից։ Ինքը կարող հենց հաջորդ օրը, երբ որ մենք մրցույթ կհայտարարենք, գալ մրցույթային կարգով ներկայանալ որպես ավագ։ Դա մեկ։ Երկրորդ, կառավարման մոդելի հետ կապված։ Մի դե այնպես է, որ չեմ կարող ասել, որ լիովին պատկերացնում ենք իրենից ինչ կներկայացնի։ Խոսքը գնում է գործադիր մարմնի մասին, որտեղ կա տնօրեն և վարչատնտեսական մասի ղեկավար, ճիշտ ենք հասկացել։ Հիմա գործադիր մարմինը պիտի ունենա հավասար լիազորություններ, կարծում եմ, որ երկու ղեկավարն էլ պիտի կարողանան հավասարապես պարտականություններ կիսել։ Իհարկե Քավլիցի բացարձակապես ես չեմ պատկերացնում, որ մեկի տեղում ես կլինեմ, որովհետև դա ինձ համար հասկանալի չէ, ուզում եմ հասկանալ։ Վարչատնտեսական մասի ղեկավարը շատ լայն սպեկտր ունի լիազորությունների։ Ուսումնական մասը բոլոր տեղերում ինքը կամ առաջարկությունները ներկայացնում, լինի դա հաստիկած ցուցակի, ֆինանսական առումով և ընդհանրապես։ Վերջնական կարծիքը արտահայտում է վարչատնտեսական մասի ղեկավարը։ Հիմա ուսումնական մասը շատ լավ պատկերացնելը, վանձի ինքը գիտի, ինչ կարիքներ կան ուսումնական գործընթացը կազմակերպելու համար։ Ինչը բացարձակապես կառավարման ոլորտի ներկայացուցիչ վարչատնտեսական մասի ղեկավար կարող է ընդհանրապես չպատկերացնել։ Դուք չեք տեսնում, Տիկին Անդրեասյան, որ կարող է, ես չեմ ուզում պատկերացնեմ, որ այդպես կլինի, կարող են շատ խիստ հակասություններ առաջանալ այդ կառավարման մոդելում։ Եվ որի արդյունքում իհարկե մեր գերխնդիրը ուսումնական գործընթացը պիտի տուժի։ Եվ ամենավերջում կներեք երկար խոսեցի, մենք տնօրեն ընտրական կարգից անցում ենք կատարում նշանակովի կարգի, չէ՞ որ դա ժողովրդավարական սկզբունքներից հետ ընթաց է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, խնդրեմ հետևեք այդ ժամանակին, որովհետև ըստ օրակարգի մենք մի քանի րոպեից այս փուլը պետք է ավարտենք, և եւս մեկ անգամ հիշեցնեմ, ելույթների համար կխնդրեմ քարտուղարության մոտ գրանցվել։ Շնորհակալություն հարցերի համար։ Ատեստավորման հետ կապված կուզեմ հիշեցնել, որ գործող օրենքով էլ ատեստավորման արդյունքը հիմք է ուսուցչին աշխատանքից ազատելու համար։ Այլ հարց է, քանի անգամ է դա կիրառվել, որ դեպքերում, ինչու է կիրառվել կամ ինչու չի կիրառվել և ինչպես է ստացվել, որ երբևէ օրինակ կամ մատների վրա հաշված դեպքերում է, որ որևէ ուսուցիչ չի ատեստավորվել։ Ուրեմն գուցե այդ ատեստավորման գործընթացը պատշաճ չի աշխատել կամ այնպես է աշխատել, որ նույն հաջողությամբ կարող էր չլինել, բայց այն, որ այդ մեխանիզմը դրված է նաև գործող օրենքում և ատեստավորման արդյունքը հիմք է ուսուցչի ազատման համար, դա նորություն չի։ Մենք ուղղակի ամրագրել ենք, որ նման հիմք կարող է լինել նաև կամավոր ատեստավորման արդյունքը, բայց այստեղ իհարկե խոսքը շատ ավելի երկարատև գործընթացի մասին է, որովհետև գիտեք, որ կամավոր ատեստավորման արդյունքով ուսուցիչը ունի հնարավորություն նաև կրկնակի փորձի և այնուհետև էլ նախատեսված են որոշակի վերապատրաստման ընթացակարգեր այդ ժամանակահատվածում, և դա բոլորովին ուղված չէ ուսուցչին պատժելու։ Հիմա ձեր դրա հետ փոխկապված հարցը ուսուցչի մրցույթի կարգի հետ այս պահին թույլ տվեք ասել անտրամաբանական է երկու տեսանկյունից, որովհետև մենք խոսում ենք օրենքի մասին, և եթե օրենքում փոփոխություն լինի, բնականաբար ենթաօրենսդրական ակտը, եթե ունի հակասություն, պետք է առաջնորդվել օրենքով, և երկրորդ ակնհայտորեն օրենքի այս մեծածավալ փոփոխությունից հետո ենթաօրենսդրական ակտերի ամբողջական վերանայում է լինելու, և այդ թվում ես արդեն մեր նախորդ մասնակցի հարցին պատասխանեցի ուսուցչի մրցույթի կարգի մասով։ Եվ վստահեցնում եմ, որ ցանկացած հակասություն օրենքի և գործող ենթաօրենսդրական ակտերի մեջ մենք այդ իմաստով վերացնելու ենք։
Երկրորդ ձեր հարցը վերաբերում էր կառավարման մոդելին։ Եթե կարճ ձևակերպենք, ըստ էության ձեր հարցն է՝ ով է ավելի կարևոր։ Ես անընդհատ փորձում եմ շեշտադրել, որ դպրոցում ամենակարևորը բովանդակությունն է, եւ ամենակարևոր անձը տնորենն է, որը պատասխանատու է բովանդակության համար, եւ գործառույթների այն թվարկումը, որ արված է այդ տրամաբանությամբ, եւ այստեղ որոշումը ոչ թե վարչատնտեսական համակարգողի դաշտում է, ոչ, համակարգողը իրականացնում է բուն համակարգման գործառույթը, այսինքն տնորենը իրականացրեց իր մասի, օրինակ կարիքների հավաքագրումը ծախսերի համար, որոնք նախահաշվի հիմք պիտի դառնան, փոխանցեց, վարչատնտեսական համակարգողի վրա է դրված պարտավորությունը, օրինակ քիմիայի լաբորատորիայի համար անհրաժեշտ է քիմիական նյութեր ձեռք բերել, դրանց շուկայական արժեքը ինչպիսին է, ով պիտի հաշվարկի տարեկան այդ ծավալը, ինչ արժեքի միջոցներ է պահանջում, սա վարչատնտեսական համակարգողը հաշվարկում է, գումարում է պահպանման այն ծախսերին, որ կա, եւ ներկայացնում լիազոր մարմին, լիազոր մարմինն է որոշում այդ նախահաշիվը, կարող է հաստատվել, թե ոչ, ես կուզեի, որ այս պարտականությունների բաշխումը մենք հասկանանք ճիշտ տրամաբանության մեջ եւ այդ տրամաբանության մեջ դիտարկենք, եւ մեր այդ մտավախությունները ինչպես դա կաշխատի, պետք է մեզ բերեն այն գաղափարին, որ սա հեծանիվ չի, որ մենք հայտնաբերում ենք, ամենևին, մենք նույնիսկ Հայաստանում ունենք դպրոցներ եւ կրթական կառույցներ, որ աշխատում են տարաբաժանված գործառույթների այս սխեմայով, եւ մենք ունենք բավարար փորձ եւ հնարավորություն, ինչպես նաեւ ժամանակ այս ամենը ուսումնասիրելու, ճիշտ մեխանիզմներ դնելու եւ ճիշտ լուծումների գալու։ Եվ ձեր վերջին հարցը, ինչքանով է ժողովրդավարական ընտրությունից անցնել նշանակման, ես կարծում եմ, որ մեզ բոլորիս պետք է եւս մեկ անգամ առիթ տա մտածելու, թե ինչ նկատի ունենք մենք, երբ որ ասում ենք ժողովրդավարություն։ Եթե դուք գտնում եք, որ այսօր այն ընտրության գործընթացը, որով իրականացվում է դպրոցի տնորենների ընտրությունը, որևէ կապ ունի ժողովրդավարության հետ, թույլ տվեք դրա հետ չհամաձայնել։ Եվ չհամաձայնելու համար ես ունեմ բավարար հիմքեր, որոնք պարզաբանելն ու ներկայացնելը կտևի տևական ժամանակ, բայց ուզում եմ հավաստիացնել, որ այս գործընթացը, որ ներդրվում է, լինելու է առավելագույն թափանցիկ, առավելագույն պրոֆեսիոնալ, եւ որպես արդյունք մենք ուզում ենք ունենալ միայն մեկ բան։ Ուզում ենք ունենալ պրոֆեսիոնալ եւ դպրոցին նվիրված մարդիկ տեղերում, որոնք կմտածեն կրթության որակի բարձրացման մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, որպես հավելում, դա միանձնյա աստեղության չի տեղի ունենում, Տիկին Անդրեասյան, որքանով որ մենք ենք նաեւ նախագծից հասկացել, ամեն դեպքում լինելու այդ մրցութային հանձնաժողով, այսինքն միանձնյա նախարարը չի նշանակում, ավելին մեր ներկայացված նախագծի 10-րդ հոդվածի 7-րդ կետը ասում է, որ նաև կառավարության սահմանված կարգով մանկավարժական, ծնողական եւ աշակերտական խորհուրդները կարող են ներգրավել այդ նշանակման գործընթացում, այսինքն նաև օրենքով հնարավորություն է տրվել ամեն դեպքում այդ գործընթացում ներգրավել այդ խորհուրդներին։ Տեստեմ այս կողմից մեկ անգամ, հա, ձայն տվական համեցեք, այդտեղ բարձախոս չկա, խնդրեմ մեկի, շատ լավ, բայց պետք է նաև եթեր եր ներողություն եմ խնդրում, պետք է նաև հեռարձակողները, հեռարձակման համար խնդրեմ բարձր այն վերևը, որ բարձրանաք, այդ մենք կլսենք, բայց հեռուստատեսողները չեն լսի։ Յանսով Երևանի Գոգոլի անվան համար 35 դպրոցի արդեն նախկին տնորեն Ասատուր Սարյան, շատ հարցեր ունենք, բայց ընդամենը մեկը կտամ, որը բխում է նախորդ պատասխանից, ուրեմն այդ մասնագիտական հանձնաժողովը դրական եզրակացություն է տալու, չէ, որի հիման վրա կատարվելու է այդ ձեր ասած կարևոր անձ հանդիսացող տնօրենի նշանակումը, ինչպես է ձևավորվելու մասնագիտական հանձնաժողովը, ինչ սկզբունքներով, ովքեր են դառնալու հանձնաժողովի անդամ, եւ արդյոք այդ հանձնաժողովը չի վերածվի մեկ քաղաքական ուժի համակրանքը վայելող անձանց նշանակմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Օրենքում հստակ ամրագրված է լիազորող նորմ,
որ կառավարությունը օրենքի ընդունումից հետո հաստատելու է նշանակման կարգը, կարծում եմ բոլորս բավարար պատկերացնում ենք, որ օրենքը այն իրավական ակտն է, որտեղ մանրամասնության այդ աստիճանները կարիք չկա արտացոլել, դրա համար կան ենթաօրենսդրական ակտեր եւ կառավարության որոշումը ամբողջությամբ համաչափ է նման ընթացակարգի նկարագրության համար։ Ինչպես է ձևավորվելու հանձնաժողովը, մասնագիտական հանձնաժողովը բնականաբար ձևավորվելու է մասնագիտական չափորոշիչների եւ սկզբունքների հիման վրա, եւ կուզեի վստահեցնել ձեզ, որ կառավարությունը հաստատակամ որդեգրել է հանրակրթության եւ կրթության օրենսդրությամբ պարտադիր այն դրույթը, ըստ որի հանրակրթական ուսումնական հաստատությունները պետք է զերծ լինեն որևէ քաղաքական գործունեության մեջ ներքաշվելուց եւ քարոզից, եւ կարծում եմ, որ այդ սկզբունքները արդեն իսկ արտացոլված են եւ այն ամբողջ գործընթացը, որ իրականացվելու է, լինելու է դրա խստիվ պահպանմամբ։ Տիկին Բաթյան, համեցեք դուք, հետո փոխանցենք այնտեղ։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, հարցերս վերաբերում են ներառական կրթության կազմակերպմանը։ Ասացիք, որ առանձին տողով նախատեսվում է, այսինքն բյուջեի հնարավորություն տալ դպրոցներին ունենալ իրենց համար պատկերացրած մասնագետների այն կազմը, որոնք անհրաժեշտ են հաշմանդամություն ունեցող կամ կրթության առանձնատուկ պայմանի կարիք ունեցող երեխաների կրթությունը կրթությանը նպաստելու համար։ Հարցս հետևյալն է, քանի որ իրոք կա այդպիսի տխուր փորձ, երբ մենք, ինչպես ձեր ելույթում նշեցիք, երեխաներին պիտակավորում ենք ներառական, չակերտավոր, արդյոք չկա այդ մտավախությունը, որ այս հնարավորությունը ավելի կխորացնի այս մոտեցումը և կստեղծվեն, օրինակ, առանձին դասարաններ, առանձին մասնագետներով, առանձին երեխաների համար, և նրանց կրթությամբ հիմնականում կզբաղվեն այս մասնագետները, և ինչ մասնագետների մասին է խոսքը, արդյոք մենք այս օրենքով որևէ կերպ սահմանափակում ենք կամ շրջանակը նախագծում ենք, նախանշում ենք, և ինչ է լինելու ուսուցչի օգնականների հետ։ Եվ երկրորդ հարցս, արդյոք այս նախագիծը լրացուցիչ հնարավորություններ ընձեռում է տեսողության և լսողության խնդիրներ ունեցող երեխաներին հանրակրթության մեջ ներառելու համար, որովհետև այսօր առավելապես նաև, բացի իհարկե ես չեմ խոսում ֆիզիկական դժվարություններ ունեցող երեխաների մասին, որովհետև իրենց մասով շատ լուրջ խնդիրներ կան և իրենք գրեթե ներառված չեն հանրակրթության մեջ, լսողության և տեսողության խնդիր ունեցող երեխաների մասով այս նախագիծը լրացուցիչ ինչ հնարավորություններ է ստեղծելու, այս մասին կխնդրեի մի փոքր մանրամասնել, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կարևոր հարցեր են։ Պետք է նշեմ, որ մասնագիտական այն հաստիքակազմը, որ պետք է այդ ծառայությունները տրամադրի, բնականաբար պետք է ելնի որոշակի ուրեմն ծառայությունների մոդելից, որոնք դպրոցական մակարդակում տրամադրվող են և սահմանված են համապատասխան իրավական ակտերով, և մենք նախատեսում ենք օրենքի ընդունումից հետո ամբողջությամբ վերանայել մանկավարժական պաշտոնների նկարագրերը, որոնք հաստատված են առանձին կառավարության որոշմամբ, և կարծում եմ, որ այդ տրամաբանության մեջ մենք նորովի կսահմանենք այն դերերն ու պարտականությունները, որոնք պետք է կատարեն դպրոցում աշխատող մասնագետները, այդ թվում նաև այն մասնագետները, որոնք նպաստում են համընդհանուր ներառմանը։ Ձեր մտավախությունը ամբողջությամբ հասկանալի է, և ես կիսում եմ նաև, որովհետև մեր փորձը բավարար չի, որպեսզի մենք միանգամից ունենանք այն արդյունքը, որը որ նախատեսում ենք, և պետք է ունենանք մոնիտորինգի և վերահսկողության հստակ մեխանիզմներ, որպեսզի կարողանանք վերահսկել իրավիճակը դպրոցներում և հստակ արձագանքել բոլոր այն դեպքերում, եթե կտեսնենք, որ գործընթացը շեղվում է։ Պետք է նշեմ, որ այստեղ մենք շատ կարևորում ենք նաև մասնագիտական զարգացման և վերապատրաստումների խնդիրը, որովհետև հաճախ այդ խնդիրները առաջ են գալիս նաև ոչ բավարար կարողություններից, նրանից, որ դպրոցը ուղղակի չի պատկերացնում ինչպես աշխատել երեխայի հետ, որպեսզի դա իրոք լինի ներառում, և վերապատրաստման մեր ծրագրերը նույնպես էականորեն նախատեսում ենք փոփոխել և ընդլայնել, որպեսզի այս խնդիրը լուծվի։
ուսուցչի օգնականի պաշտոնի նկարագիրը նույնպես այս գործընթացի ընթացքում վերանայվելու է, և մենք նաև պատրաստ կլինենք լսել ձեր առաջարկները, ինչպես նաև մեր մյուս բոլոր գործընկերների, թե ինչպես կարելի է ավելի արդյունավետ դարձնել այս ռեսուրսը։ Տեսողության և լսողության խնդիր ունեցող երեխաների մասով, այո, իրավիճակը այս պահին նույնիսկ, գիտեք, ինչ մակարդակի բարվոք չի։ Մենք նույնիսկ ուսումնական նյութերի ապահովման մասով ունենք խնդիր, այսինքն շատ տարրական բաներից ենք խոսում։ Եվ հիմա դասագրքերի կարգի փոփոխությամբ և նաև մեր կողմից իրականացվող դասագրքերի գնմամբ առանձին խնդիր ենք դրել, որ մենք գնենք այն ուսումնական նյութերն ու ռեսուրսները, որոնք հասանելի կլինեն և կդարձնեն գործընթացը հասանելի, օրինակ տեսողության խնդիր ունեցող երեխաներին։ Բայց այո, պետք է հասկանանք, որ նույնիսկ այս մակարդակում ունենք խնդիրներ, և այդ խնդիրները հերթականությամբ լուծելով պետք է կարողանանք երեխաների ներառումը դարձնենք ավելի արդյունավետ։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան, եթե դեմ չեք, մեկ առավելագույնը երկու հարց, որտեղ ժամանակը այս հատվածի անցել ենք, և նաև մի փոքր հնարավորություն տանք Տիկին Անդրեասյանն էլ հանգստանա։ Երկու հարց տանք, ես կխնդրեմ ձեզ ելույթների ժամանակ կարող եք հարցադրումը տալ, այսինքն պարտադիր չի, որ ամբողջական ելույթ լինի, եթե կարճ տևի կտամ 2-3, պարզապես բանախոսին էլ մի փոքր 1.5 ժամից ավել արդեն համեցեք դուք։ Ես Կարինե Պապիկյան, ինձ իբրև որպես փորձագետի դիմել են մի շարք ուսուցիչներ, հարցերը մի քանիսեմ, բայց ես հիմա այս պահին մեկը կհնչեցնեմ։ Շուրջ 3 տարի ոչ ուսուցչի մեղքով կասեցվել էր ատեստավորման նպատակով վերապատրաստումների գործընթացը, անցյալ տարի վերսկսվեցին, ուսուցիչները ստացան հավաստագիր, դրա արդյունքով շարունակեցին աշխատել իրենց մասնագիտությամբ, համապատասխանում է զբաղեցած պաշտոնին փաստագրմամբ։ Եվ գործող կարգով, տարակարգի շնորհման գործող կարգով, հաջորդ փաստաթուղթը, որն էր բարձրագույն որակավորման կոմիտեի երաշխավորելի ամսագրերի ցանկում, մեկ գիտական հոդվածի առկայություն։ Հիմա այդ գործընթացը շատ ուսուցիչների մոտ ընթացքի մեջ է։ Մտահոգությունը հետևյալն է ուսուցիչների, արդյոք նրանց կտրվի ողջամիտ ժամանակահատված ավարտելու այդ գործընթացը, թե պարզապես պիտի կասեցնեն և սպասեն, երբ որ կլինեն հարցաշարերը, որովհետև բոլոր հարցաշարերը, ինչքան տեղյակ եմ, դեռ պատրաստ չեն կամավոր ատեստավորման, կտրվի նրանց այդ ժամանակահատվածը, միգուցե դուք ինչպես մի քիչ առաջ ձեր ելույթում նշեցիք, դա եւս այդ նախանշած, ձեր նախանշած անցումային դրույթների դիրույթում է, կտրվի այդ ժամանակահատվածը։ Ես շատ լավ չհասկացա հարցը, բայց մեր բոլոր ատեստավորված ուսուցիչները կարող են իրենց նախաձեռնությամբ գործող տարակարգի կարգով ցանկացած ժամանակ դիմել տարակարգ ստանալու, և այս գործընթացը գործող ընթացակարգերով իրականացվելու է այնքան ժամանակ, քանի դեռ օրենքը չի ընդունվի, և օրենքի ընդունումից հետո էլ չեն ընդունվի նոր ենթաօրենսդրական ակտերը։ Սա նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի հստակ կարգավորում է, ըստ որի օրենքի այն դրույթը, որի ուժի մեջ մտնելը ենթադրում է, որ պետք է լինի նաև դրանից բխող ենթաօրենսդրական ակտ, օրինակ տարակարգի նոր կարգը։ Քանի դեռ նոր կարգը չկա, գործում է հինը, այսինքն ուսուցիչները ազատ են ատեստավորվելուց հետո գործող կարգերով դիմել և տարակարգ ստանալ, եթե պահանջներին բավարարում են։ Այսինքն կտրվի ողջամիտ ժամանակահատված, գոնե 1-2 ամիս, որ ավարտեն հասցնեն, շնորհակալություն պատասխանը։ Ավելի քան 1-2 ամիս, ես կարծում եմ, որ մեր ուսուցիչները ունեն այս տարվա բոլոր ամիսները, որպեսզի կարողանան դիմել և ստանալ իրենց տարակարգը։ Եղավ, շնորհակալություն, մյուս հարցերը հետ։ Շնորհակալություն։ Խնդրեմ անջատեք բարձրախոսը, համեցեք այդտեղից եւս 2 հարց։ Շնորհակալություն։ Երևանի Պուշկինի անվան դպրոցի տնօրեն Նատալիա Ստեփանյան։ Տիկին Անդրեասյան, անշուշտ կրթական համակարգն այսօր ունի բարեփոխումների կարիք, սակայն արդյոք այդ բնագավառում առկա խնդիրները, որոնք դուք թվարկեցիք, պատճառ են հենց դպրոցի կառավարման այսօրվա գործող մոդելի։
թե հակառակը արդյունավետ այդ խնդիրների, բազմաթիվ խնդիրների պարագայում գործող, այդ թվում շատ աներևակայելի ցածր աշխատավարձերի, թե վարչատնտեսական, թե մանկավարժական, թե ուսումնաօժանդակ աշխատակիցների, ինչպես նաև դասագրքերի բարդ ակադեմիական լեզվով գրած լինելը, որ անհասանելի այսօր մեր աշակերտներին, անգամ այդ պայմաններում համակարգը դեռ գործուն է հենց այսօրվա գործող կառավարման մոդելի շնորհիվ։ Եվ արդյոք արվել է ուսումնասիրություն որ դպրոցի, որ երկրի, այնտեղ նշված է հիմնավորման մեջ, որ ուսումնասիրվել է ԱՄՆ-ի և Եվրոպայում գործող դպրոցները, բայց կոնկրետ որ դպրոցը, ինչ ֆինանսական ինչպիսի ֆինանսավորմամբ են այդ դպրոցները եղել, արդյոք եղել է հեռավար ուսումնասիրություն, թե տեղում ուսումնասիրություն այդ դպրոցի, ինչով է ապացուցվում այդ դպրոցներում նման մոդել կիրառման արդյունավետությունը, որը մենք պետք է որպես նախագիծ ընդունենք և գնանք այդ ճանապարով։ Եվ իհարկե առկա է խիստ մտահոգություն գործող համակարգը դեպի դեռ չփորձակված այդ կառավարման համակարգը տանելու հարցում։ Նախ և առաջ մոդելը կորպորատիվ կառավարման անհասկանել է, որտև այն բավականին շեղված է դասական սկզբունքից, որը ենթադրում է գործադիր մարմին, որը պետք է ունենա նաև նախագահ, այսինքն վերջնական պատասխանատու ղեկավար։ Այստեղ լինելով հավասարազոր, մի քիչ անհասկանել է վերջնական որոշումը, ով պիտի կայացնի և հակասությունների դեպքում ով է պատասխանատու լինելու։ Չէ որ կա մտահոգություն, որ մեկը մյուսով կպայմանավորվի իր անհաջողությունները, օրինակ ուսումնադաստիարակչական գործով զբաղվող տնօրենը, իր այդ գործառույթները վատ կատարելը կպայմանավորի վարչատնտեսական ղեկավարի գործառույթների ոչ ճիշտ կատարմամբ և հակառակը։ Այստեղ մի քիչ կոլիզիաներ կարող են առաջանալ թե պարտականությունների, թե պատասխանատվության հարցում։ Բացի այդ, գտնվելով ոչ շենքում, որոշ դեպքերում, վարչատնտեսական ղեկավարը ստացվում է, որ չի կարող լինել նյութական պատասխանատու, սակայն նախագիծը նշում է, որ նա պետք է պահպանի գույքը, պատասխանատու լինի այդ ամենի համար, եթե նա չի գտնվում շենքում, նշանակում է, որ ուսումնադաստիարակչական տնօրենը շարունակում է մնալ նյութական պատասխանատու և ծանրաբեռնվել այդ բոլոր պարտականություններով։ Բացի այդ, չգտնվելով դպրոցում, այստեղ կարծում եմ կա հակասություն քաղաքացիական օրենսգրքի հետ, որտեղ ասում է, որ իրավաբանական անձի գտնվելու վայրը նրա գործադիր մարմնի գտնվելու վայրն է, այստեղ մի քիչ հակասություններ կարող են առաջանալ։ Շնորհակալ եմ այսքանը։ Շնորհակալություն, ձեր խոսքում ասում եք, որ այդքան էլ լավ չեք պատկերացնում, բայց հետո սկսում եք անել ենթադրություններ, որոնք հիմնված են, թույլ տվեք ասել, ձեր ոչ այդքան ճիշտ պատկերացման վրա, որովհետև այն ինչ նկարագրեցիք նախագծով թվարկված դրույթների հետ շատ մոտավոր նմանություն ունի, և նաև այստեղ հնչեցրեցիք հարց, որին եթե ես պատասխանեմ, պիտի ստիպված լինեմ սկսել կարդալ մի ամբողջ բանախոսություն դպրոցի կառավարման մոդելների, դրանց առավելությունների, թերությունների մասին, վստահ եմ և հարգելով մեր բոլորի ժամանակը և դահլիճում հավաքվածների նաև փորձառությունը, կարծում եմ, որ նման ուսումնասիրության ներկայացումը այս պահին տեղին չի, և ձեր հարցը ավելի շատ հղում է նրան, արդյոք հիմնավորված է նման փոփոխության առաջարկը, թե ոչ։ Նման փոփոխության առաջարկը հիմնավոր է, և այդ հիմնավորումը տրված է շատ հստակ։ Դուք այստեղ խոսեցիք այն մասին, որ ես ներկայացնում եմ խնդիրներ, և միաժամանակ ասում եմ, որ այդ խնդիրների պատճառը կառավարման մոդելն է, չկա նման բան։ Ես իմ խոսքում նշեցի բազմաթիվ խնդիրներ, և իմ խոսքում նշեցի հանրակրթության օրենքի փոփոխության տարբեր ուղղություններ։ Եվ եթե ուշադրություն դարձրեցիք, կառավարմանն անդրադարձա վերջում, և սա արեցի ոչ պատահաբար, և խոսքը սկսեցի հանրակրթության բովանդակության փոփոխությունից, որովհետև կարծում եմ, որ դա է կարևորը։ Սակայն կարծում եմ, որ մենք պետք է ունենանք միջավայր, որտեղ այդ բովանդակության փոփոխությունը կլինի հնարավոր։ Իսկ այդ միջավայրը հնարավոր է այն պարագայում, երբ որ դպրոցի կառավարման, ֆինանսավորման,
մասնագիտական կադրերի զարգացման քաղաքականությունները համահունչ են։ Եվ պատահական չի, որ երկրորդը մատնանշեցի ուսուցիչներին և նրանց աշխատավարձերն ու աշխատանքային պայմանները։ Հետևաբար խնդրում եմ, որպեսզի այստեղ խնայենք մեկս մյուսի ժամանակը, տանք այն հարցերը, որոնց պատասխանները դեռ չեն հնչել, և այն մեկնաբանությունները, որոնք իրոք կարիք ունեն հնչելու։ Որևէ մեկը չասաց, որ կառավարման մոդելը փրկելու է մեր դպրոցը, բնավ ոչ, կառավարման մոդելը կաշխատի ճիշտ, եթե նաև ֆինանսավորումը, նաև կազմակերպումը, նաև բովանդակությունը և ուսուցչական կազմը լինի տեղում։ Եվ իհարկե, այսօր մեր բազմաթիվ դպրոցներ, և ես իմ խոսքում նշեցի նաև դա, անում են հսկայածավալ աշխատանք, մեր բազմաթիվ ուսուցիչներ անում են հսկայածավալ աշխատանք, դա չնկատել, դա չգնահատել, որևէ մեկս ոչ կարող ենք, ոչ էլ ուզում ենք, և խոսքս ամենևին առանձին մարդկանց աշխատանքը նսեմացնելու մասին չի։ Բայց այսօր այստեղ ենք, որպեսզի համակարգային լուծումներ քննարկենք, և ես իմ խոսքը կառուցել եմ այդ դրամաբանությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան, դուք կարող եք զբաղեցնել պարոն Բագրատյան, խնդրում ինձանից չեք նեղանա, որ մենք դեռ առիթներ շատ կունենանք Տիկին Անդրեասյանին հարցեր ուղղելու։ Այս պայդրությամբ գրանցվածներն արդեն ելույթների համար կան, առաջին ցուցակը ինձ մոտ է, երկրորդը կփոխանցեն, պարոն Աշոտ Բլյանն է ցանկություն հայտնել խոսելու, նախապատրաստվի Արամ Փախչանյանը։ Պարոն Բլյան, խնդրում եմ մինչև 5 րոպե։ 5 Իհարկե հաճելի է երկար լսել, բայց համանափակվենք ինքով, որ բոլորին լսենք։ Շնորհակալ եմ։ Ես այս դահլիճում ամիսներ առաջ էլի լսումներ որպես ելույթ ունեցել եմ, հիշում եք, վարչատ տարածքային փոփոխությունների հետ կապված նոր խոշորացված համայնքների ձևավորման առիթով, եւ լավ է, որ շարունակում եմ այդ խոսակցությունը հիմա, ուղղակի արդեն արձանագրելով նոր փաստ, որ Հայաստանով մեկ, գոնե 2022-ի ավարտին կունենան 40-ի չափ համայնքներ, և շատ կարևոր է այդ համայնքները արդեն իրենց կենտրոններով, որպես փոքր քաղաքներ, ես ինչի եմ ասում սա, շեշտում սա, որ մենք ունենում ենք, ընկերներ, ես չի, որ ես հիացած եմ եղել կատարվածի արագության բանով, ես հետ արտահայտել եմ, բայց ես հարգանքով վերաբերում փաստերին, որովհետև փաստերը համար բան են, և մեզ էլ նոր հնարավորություն է տրված այս համայնքները, համայնքային նոր կազմակերպումը դիտել որպես և նոր պատվիրատու, նախ և առաջ հանրակրթության, հանրային կրթության, և նոր կազմակերպիչ։ Ես նաև հարգանքով ուզում եմ, որ փոխնախարարը միանգամ էլ նայի, որ մենք մեկ այս ուղղությամբ պիտի գնանք, և հատկապես բոլոր փոփոխությունները սա պիտի նկատի ունենան։ Իհարկե, ինչ-որ ժամանակ է պետք պարզա, որ համայնքները դրսևորեն իրենց ներուժը, բայց նաև այդ մեզանից է կախված, կդրսևորեն, թե չեն դրսևորի։ Դպիր ամսագրում կրթահամալիրի Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի լավ ամսագիր է, և մատչելի ուսուցիչներին, հատկապես այլընտրանքի մասով դու կարող եք միշտ կարդալ, դու կարող եք կարդալ այս լսումների թեմայով Սեբաստացի հիմնադիրների հստակ դիրքորոշումը։ Մենք հետևական աշխատել ենք նախարարության հետ, բայց ի վերջո ունենք դիրքորոշում, որը պաշտպանելու ենք միջև վերջ, և որպեսզի մենք հասկանալի լինենք, հասանելի լինենք, հա, մեր համառությունը նաև սահման ունի, հենց մենք հասկանում ենք, մենք շնորհակալություն հայտնում ենք ու նահանջում ենք, հա, համարում ենք մեր գործը ավարտած։ Այս առումով մենք հիմա հարցարան ենք պատրաստում երկրորդ ընթերցումից առաջ, և կարծում եմ վաղը արդեն կհրապարակվի նաև հարցարանը, դրա համար ես այդ մասին չեմ խոսի, խոսեմ ինձ սիրելի, ինձ հասկանալի բանից, իսկ ինձ սիրելին հասկանալին հանրային կրթության մեջ անհատն է, անհատ իր ազատություններով, և գլխավորը այդ ազատությունները դրսևորում են իր ընտրության մեջ։ Եթե այս հանրակրթությունը դառնում է բռնության գործիք, կներեք, ինձ որևէ բան չի մխիթարի և չի շեղի։ Այստեղ ես այդպեսի հարցադրումներ անեմ, տեսեք, հանրակրթության պետական չափորոշիչով որոշված, այսօրվա,
սովորողի նվազագույն եւ առավելագույն բեռնվածության մեջ։ Ուզում եմ հարցնել, կա տնային աշխատանքը, ինքնակրթությունը, լրացուցիչ կրթությունը։ Զարմանալիորեն ես խնդրեցի իմ ընկերներին քննել եւ պետական կրթական չափորոշիչի արդեն ընդունված տարբերակում եւ հանրակրթության արդեն ներկայացված փոփոխությունների։ Ընկերներ, մենք շրջանցել ենք այս հասկացությունները, համառորեն ենք շրջանցում այս հասկացությունները եւ եթե ասում ենք սովորողի ուսումնական աշխատանք, այդ պարտականությունը էլ քո վրա դրել ենք այսպեսի մի բեր, քանի ժամ ունենակ։ Սա ինչի եմ ասում, որովհետեւ ուսուցումը այդ դեպքում չի դառնում անհատի գործը։ Անհատի նկատում եմ նաև իր ընտանիքի, հա, որովհետև այդտեղ ներդրումներ են, այդտեղ հեռանկարն է եւ այլն։ Սրան պետք է նույն լրջությամբ վերաբերել, ինչպես ասենք պետական այդ բաղկացուցիչին, հա, որ այդքան շատ սիրում ենք կրկնել։ Այս առումով այս մենք մտածելու բան ունենք, շատ լուրջ բան ունենք եւ իմ մեր բոլոր առաջարկները հետագայում վերաբերելու են այս մասին։ Այսինքն վերջի ի՞նչ բանատնային աշխատանք, որովհետև եթե այսօր հատ այդքան չափում եք մոնիտորինգ եք անում, դե մի հատ էլ մոնիտորինգ արեք միջին հաշվով, սովորողը քանի ժամա չէ տունը տանը շարունակում դպրոցական պետական կրթական ծրագրով աշխատանքը, ու փորձենք հասկանալ, բայց այդ լրացիչ կրթության ինքնակրթության միսի համար, հա, այդ որտեղ այդ ժամանակը, ինչու ենք անընդհատ էլի անձի սիրով արված գործը դարձնում երկրորդական, առաջի հերթին պարտականություններն են նրան եւ այլն։ Այստեղ արդեն սովորողը շարունակում է չօգտագործել իր ներքին աստվածատուր ռեսուրսը։ Մենք անընդհատ խոսում ենք այդ ռեսուրսի կարևորության մասից, բայց հանրակրթությունը առհամարանքով անայում, մեջքով անայում սրան։ Ես ինչն եմ արձանագրում ինձ համար ցավով, այս մարդու կյանքի ժամանակը, որ սովորող ուզում է ինքնուրույն օգտագործի, օրինակի համար լրացուցիչ կրթություն, որպես ես որտեղ պիտի նայեմ, քանի րոպե մնաց, որ արդեն կարմիր ավարտվում, ավարտվեց, հա, ես ուզում եի այս մասով ավարտել, հարգելի փոխնախարարին խնդրել հատուկ մի անգամ այս բանով նայել դպրոցների մեր բոլոր բանի հանրակրթության գործնայությունը, որտեղ գիտեք սա հնարավորություն կտար նաև քաղաքները դիտել այս նոր ձևավորող կենտրոնները, դիտել որպես լրացուցիչ կրթության կազմակերպան կենտրոններ եւ բնակավայրերը, որ առաջ համայնքներ էին, հիմա բնակավայրեր, հա, մի քիչ ազատ լինեն այդ բեռից, նրանք մարդու բնակության վայրին, հա, ամենաանհրաժեշտ ծառայություններ մատուցող հաստատությունները լինեին, այսինքն սա կստիպի ոնց որ բանանել էլի նորից վերանայել են կազմակերպումը, որ գոյություն ունի հանրակրթության մեջ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Բլեյան, համեցեք պարոն Փախչյան, միջև կմոտենա ասեմ, որ այդպիսի քննարկումներ ունեցել ենք եւ հնարավոր տարբերակներից մեկը հենց քննարկումա ձեր մատնան շատ համայնքների հետ փոխանցելու հարցը, բայց դուք էլ ինչպես նշեցիք, դրա համար ժամանակ ապետ։ Շնորհակալություն, գուարվ ձեզ, ես այստեղ ներկայ եմ որպես անկախ դպրոցների ասոցիացիայի խորհրդի նախագահ, որը ստեղծվել է մոտ մի տարի առաջ, շատ արդյունավետ գործում է եւ մենք համագործակցել ենք եւ նախարարության հետ եւ խորհրդանի հանձնաժողովի հետ այս օրենքի մշակման փուլում մեր առաջարկները ներկայացրել ենք եւ գրավոր եւ հետո հանդիպել խոսել ենք եւ ընդհանրապես շնորհակալ ենք, որ այդ առաջարկների մեծ մասը ներառվել է այս վերջին տարբերակում, որ հիմա քննարկվում է, սակայն մենք ունենք որոշ կետեր, որոնք մենք գրավոր կներկայացնենք, որոշ տեխնիկական շտկումներ, որ կարծում ենք, որ հաշվի կառնվեն։ Ասեմ, որ ասոցիացիան իրականում երկու խոսք ասեմ, ենք ով ենք, որ դուք պատկերացնեք ինչու եմ այստեղ կանգնած եւ ում անունից եմ խոսում։ Ասոցիացիան դա եզակի դեպքն է Հայաստանում կրթության մեջ, երբ որ տարբեր դպրոցներ սերտորեն համագործակցում են, տնօրենները իրար շփվում են, իրեն փող մեկ մյուսին փողկնության սկզբունքով աջակցում են, եւ ես կարծում եմ, որ եթե մենք ուզում ենք, որ մեր հանրակրթությունը զարգանա, մենք պետք է նման մոտեցում նաև խրախուսենք պետական դպրոցներում, պետական դպրոցների տնօրենները պետք է
ոչ միայն իրար ուղակի ճանաչեն, բարև ցտեսություն ասեն, այլ իրար դպրոցները հաճախեն, համագործակցեն, եւ ես կարծում եմ, որ միգուցե օրենքներ նաեւ դա պետք է խրախուսի եւ դպրոցի տնօրենի ներկայացվող պահանջների մեջ իր գործունեության լինի ներառվել ընդհանուր հանրակրթության զարգացման մեջ համագործակցելով այդ դպրոցների հետ։ Ասեմ նաեւ, որ ոչ պետական դպրոցների դերը մեր հանրակրթության մեջ շատ բարձր եւ կարեւոր է, քանի որ մենք սահմանում ենք որոշ նշաձող, հանդիսանում ենք որոշ խնդիրների երևի միակ լուծում, օրինակ այլ երկրներից այստեղ ներգաղթած երեխաները դժվարությամբ են համակերպվում պետական համակարգում, քանի որ իրենց համար դժվար է ճափորոշիչներով սահմանված պայմաններում ձևավորել առանձին կրթական պրոցես, եւ բացի դրանից մենք այլ կարևոր խնդիրներ ենք լուծում հանրակրթության մեջ։ Հիմա ասեմ, որ մի քանի հարցեր միևնույն մնացել են այս օրենքի հետ կապված, ես կուզեի դրանք բարձրաձայնել։ Այսօր դրանց մասին մի քիչ խոսեցին, եւ Տիկին փոխնախարարն էլ իր խոսքի մեջ կոչ արեց անդրադառնալ այդ հարցերին, երևի թե ինքն էլ պատկերացնում է, որ այդ մասը ամենավիճարկերին է, ամենաբարդն է, այնպես որ դրանց անդրադառնամ։ Ամեն դեպքում կարիք կհստակեցնել, ինչպես են համագործակցում այդ վարչական գծով համակարգողը եւ տնօրենը, ինչու՞, որովհետեւ մեր փորձից մենք շատ լավ գիտենք, որ երբ որ մարդիկ ինչ-ինչ պատճառներով նշանակված զուգահեռ վերևից գալիս են կոնֆլիկտի, իրենք կգտնեն հազար ձև եւ միջոց խնդիրը սրել, եւ այն պարագայում, երբ որ չկա այդ վարչական ղեկավարի մոտ խորը ներգրավվածություն կրթական բովանդակության մեջ, այլ կա զուտ վարչական հետաքրքրություն իրենը պնդել, առաջ տանել, ինքնակայանալ եւ ոնց որ ինչ-որ չափով նաեւ պարտադրել իրակարգը, դա շատ հեշտ կլինի իրականացնել, եւ տնօրենը կհայտնվի կախյալ վիճակում շատ հարցերում։ Այնպես որ ես կարծում եմ, որ այստեղ եւ խորհուրդն է ստիպված կլինի ընդամենը կոչել երկուսին համագործակցության, որտեղ ոչ մեկի, ոչ մյուսի վրա որևէ իրական ազդեցության լծակներ չունի, մեկն էլ մյուսն է նշանակվում է ոչ թե խորհրդի կողմից, այլ անկախ խորհրդից։ Երկրորդ խնդիրն այն է, որ իհարկե այն, որ խորհուրդը կարող է տնօրենին զրկել պաշտոնից, դա լծակ է, սակայն դա ճգնաժամային լծակ է, դա վերջին հանգրվանն է եւ դա իրականում պատասխանատվության մեջ ներգրավելու միջոց չէ։ Եթե խորհուրդ ունի վերևից նշանակված ղեկավար, որին նա չի կարող որևէ բան իրականում պահանջել, գիտակցել, պահանջել, միակ լծակը աշխատանքից հանելն է, իսկ դա բազմաթիվ խնդիրների է բերում, նաև չգիտես ում կբերեն երկրորդ անգամ և ում հետ գործ կունենաս, դա սովորաբար արվում է վերջին պահին, որպես վերջին միջոց, երբ որ արդեն ամեն ինչը անցել է։ Մի խոսքով, խնդիրն ի՞նչն է, շատ հաճախ ավելի լավ է չնշանակել մեկին, քան այդ մեկին նշանակել, հետո այդ մեկի ձեռքը կրակը ընկնել, եւ դուք էլ եւ պատկերացնում եք, որ տնօրին խորտի կողմից հանել կլինի արտարոց բան, երևույթ, որը ուշադրություն գրավի դպրոցին եւ բազմաթիվ խնդիրներ կստեղծի։ Ես առաջարկում եմ, մենք առաջարկում ենք գոնե այս պարագայում ունենալ մի ինչ-որ համակարգ, օրինակ 3 տեխնացուից ընտրի խորհուրդ ամեն դեպքում, 3 տեխնացուին առաջարկի հանձնաժողովը, վերջնական ընտրի խորհուրդը, որպեսզի պատասխանատվության զգացողությունը խորհրդի մոտ լինի։ Եվ վերջին կետը դա այն է, որ տնօրենից այլևս պահանջվելու է հավաստագրման համար մանկավարժական կրթություն։ Չեմ կարծում, որ տնօրենները սովորաբար բավականին տարիքով մարդիկ են, փորձառու, չեմ կարծում, որ խորհրդային տարիներին ստացած մանկավարժական կրթությունը որևէ աղերսունի ժամանակակից մանկավարժության հետ, չեմ կարծում, որ տարիներով դպրոցում աշխատած մարդը մանկավարժական փորձ չունի, եւ կարծում եմ, որ այս դրույթը պետք է հանվի, տնօրենը պետք է ունենա մանկավարժության փորձ, մանկավարժական համակարգում դպրոցում աշխատելու փորձ, բայց պարտադիր չէ ունենա մանկավարժական որակարգ, որովհետեւ մանկավարժներ շատ են երկրում, լավ ղեկավարներ քիչ են։ Այսքանը երևի, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Փախչյանյան, այո, ձեր եւ ձեր ասոցիացիայի կողմից կառուցողական քննարկումների եւ առաջարկների համար։ Արտաշես Թորոսյան, կզնակ տնօրեն։ Հապատրաստվի Վանո Կարապետյան։ Հարգելի գործընկերներ,
Ես ուզում եմ խոսեմ տեղի ունեցող փոփոխությունների անհրաժեշտության մասին, այն մասով, որ մենք մեր աշխատանքի ընթացքում, որպես դպրոցի տնօրեն, որպես կրթության կազմակերպման հետ գործընթացների մեջ ներգրավված մարդիկ շատ լավ հասկանում ենք առկա դժվարությունները և շատ լավ հասկանում ենք, որ այդ դժվարությունները առաջ են գալիս ոչ միայն աշխատավարձի պակասից կամ գործող կարգերի անհամապատասխանությունից։ Վերջին մեկ տարվա ընթացքում մենք իրականացրել ենք դպրոցում կրթության զարգացման և նորարարությունների ազգային կենտրոնի կողմից բավականին մեծ ծավալի մշտադիտարկումներ և գործնական համատեղ աշխատանքներ ուսուցիչների հետ, իհարկե շատ ավելի շատ Տավուշի մարզում, բայց բավականին չափով նաև մյուս մարզերում։ Մենք ունենք բավականին մեծ խնդիր աշխատանքի պլանավորման հետ, ընդհանրապես կառավարման մասին է խոսքը, ինչպես է կառավարվում ուսումնական գործընթացը և ինչպես է պլանավորված աշխատանքը իրականացնում։ Որպես կանոն, խոսք չի գնում ընդհանրապես ներդպրոցական վերահսկողության մասին, որը հանդիսանում է դպրոցում ուսումնական գործընթացի կազմակերպման սահմանադրություն երևի։ Ընդհանրապես, որպես կանոն դպրոցներում ներդպրոցական վերահսկողությունը դիտարկվում է որպես դասալսումներ և արդեն գոյություն չունեն են նախկինում գոյություն ունեցող տնօրինության կողմից տրվող գրավոր աշխատանքները, որոնք ինչ-որ մի արդյունքային դիտարկում։ Հիմա այդ աշխատանքը իրականացնում է հիմնականում թեմատիկ գրավոր աշխատանքը և կիսամակայնային անփոփոխ աշխատանքը։ Եվ այդ ամբողջ աշխատանքի մեջ մենք չենք վերահսկում ընդհանրապես դպրոցում գոյություն ունեցող որակը, այսինքն այն, ինչ որ սովորեց երեխան որպես գիտելիք, սովորեց կամ չսովորեց, հետո կարողանում է դա կիրառել, կարողանում է արդյոք կիրառել սովորելու համար, ապրելու համար և հետագայում աշխատելու համար։ Այս հարցերը ընդհանրապես բավականին բաց են և մանրակրկիտ ուսումնասիրելու կարիք չկա, որպեսզի մենք տեսնենք, որ մեր երեխաները, օրինակ, ընթերցանության ժամանակ, երբ որ մենք գնահատում ենք որոշակի, ուրեմն, փուլերում, տարբեր դպրոցներում ծրագրին մասնակցող կամ չմասնակցող, ոգևորում են ուսուցչին այն արդյունքով, որ մի րոպեում ուսուցիչը կարողանում է, աշակերտը կարողանում է կարդալ 40 բառ, որը նորմատիվով բավականին լավ արդյունք է, բայց բոլորովին կամ շատ վատ կարողանում է ներկայացնել այդ իրակարդացածի իմաստը, էլ չեմ ասում վերապատմել, այդ շատ ավելի ցածր արդյունք է դեպքում ստացվում։ Բայց չէ, որ իրանք աշխատում են նույն մեթոդիկայով, ինչ մեթոդիկայով աշխատել են տարիներ շարունակ, այդվում նաև սովետական դպրոցում, որտեղ մեզնից շատերը կարդան են սովորել, ընթերցել են սովորել ու բավականին լավ արդյունքներ ունեն։ Հիմա ինչը փոխվեց այդ մեթոդիկայի մեջ, որ մենք այսօր այդ արդյունքը չեն կարողանում ապահովել, և արդյոք դրա մեղավորը պլանավորումը չի, ներդպրոցական չղեկավարումը չի, և մեր համատեղ քննարկումներում գործին մասնակցելը չի, որովհետև երբ որ մենք հիմա քննարկում ենք հանրակրթության պետական չափորոշիչներում տեղի ունեցող փոփոխությունները և այն չափորոշիչների առարկայական և ծրագրերը, որոնք հիմա փորձարկվում են Տավուշի մարզում, ինչպես նաև գնահատման նոր համակարգը, ապա վերապատրաստումից հետո, այս ուսուցիչների ընթացիկ վերապատրաստումից հետո կզնակի հարցազրույցները վերապատրաստված ուսուցիչների մոտ, ցույց տվեց, որ վերապատրաստման ժամանակ իրանք ընդհանրապես չեն էլ քննարկել այդ հարցը ու իրանց համար այդ բոլորովին կարևոր չի եղել, ընդհուպ մինչև հարցազրույցին մասնակցած 300 ուսուցիչներից ոչ մեկը չի կարող նշել, որ ընթացիկ այսօր գործող թվանշանային գնահատումը որ փաստաթղթի հիման վրա են իրականացնում և ինչի համար են իրանք նշանակում 4, ինչի 8, սրանք սաղ ինտուիտիվ են։
Սրանք փաստացի մեր այսօրվա վիճակն է եւ դա ընդհանրապես կազմակերպական գործընթաց է եւ այն դեպքում երբ որ մեր գործընկերները մեր հետ միասին համագործակցելով շատ դեպքերում նաեւ ինքնուրույն այդ աշխատանքը անելով ունենք այդպիսի դպրոցները գնում են մանկավարժության մեջ նկարագրված ճանապարհներով որտեղ մանկավարժությունը գիտություն է ճիշտ այնպեսին ինչպեսին մաթեմատիկան ու ֆիզիկան եւ եթե իր օրենքները չես կիրառում ապա լավ արդյունք երբեք չես կարող ստանդարտապես արդյունք երբեք չես կարող ստանալ եւ այդ օրենքներով շարժվող դպրոցները ապահովում են արդյունք բայց այդ օրենքների կատարումը ուսումնասիրելու համար դպրոցի տնօրենը առնվազն շաբաթվա 3 օրը պետք է անցկացնի քննարկումներում, մնացած ժամանակն էլ անցկացնի ուրեմն դասալսումներում եւ այլն։ Բայց մենք տեսանք, որ վերապատրաստված ուսուցիչների մոտ հարցազրույցից հետո այդ 300 ավելի արդեն ուրեմն հարցազրույցներից հետո վերապատրաստված ուսուցիչների մոտ դասալսում դպրոցի տնօրենները չեն արել, նու արել են լավագույն դեպքում 2-3%-ի չափ։ Անդրեսյան դսվեց Խնդրեմ ամփոփեք, այս ժամանակը սպառվել է հաղորդ։ Ասելիք շատ կա, բայց այս փոփոխությունները արվում են այդ վիճակը փոխելու համար։ Շնորհակալ եմ, ես ներողություն եմ խնդրում, հիմա մասնագիտական հանրությանը հնարավորություն տամ, հետո բոլորին կտամ, հա, հնարավորությունը այստեղ կողքը նշված էր անձի որպես ծրագրող, ես դեմ չեմ նաև որպես առաջին մասնակցությամբ դրագրող, բայց խնդրեմ մասնակիցներին գոնե տան հնարավորություն, հետո ժամանակ եթե լինի, սիրով կլսենք ձեզ։ Պողոսյան Ֆելիքս ուսուցիչ։ Հա, այդ դեպքում համեցեք, եթե ուսուցիչ եք։ Դրագրությունն եք սիրում, որ դրագրող եք դրել։ Բարև ձեզ, ես Վանո Կարապետյանն եմ։ Ես եղել եմ համ ուսուցիչ, նախկին ուսուցիչ եմ, պատմությանս մասնագետ եմ։ Եղել եմ նաև կառավարման նախորդի անդամ դպրոցի, այսինքն հանրակրթության ոլորտին որոշակի իմաստով ծանոթ եմ։ Տեսեք, այս փոփոխությունները, այո, շատ դրական ազդեցություն կարող են ունենալ կրթական համակարգի առողջացման համատեքստում։ Այսօր դպրոցի տնօրենը զբաղվում է տարատեսակ աշխատանքներով, որոնք դպրոցի տնօրենին շեղում են բուն կրթական խնդիրներից։ Այս տեսանկյունից, այո, ճիշտ է, որ պիտի ներդրվի նոր համակարգ, նոր ինստիտուտ, որը կթեթևացնի դպրոցի տնօրենի գործառնային աշխատանքը եւ դպրոցի տնօրենը որակի վրա կկենտրոնանա։ Սակայն այստեղ տրամաբանական մի քանի հարցեր են առաջանում, օրինակ վարչատնտեսական մասի համակարգողի գործառույթների վերաբերյալ, կամ ինչպիսի մասնագիտական չափորոշիչների պետք է համապատասխանանի վարչատեսական մասի համակարգողը։ Հաջորդը, տեսեք, խորհուրդների կենտրոնացման վերաբերյալ։ Այսօր արդեն խորհուրդներ ներդրվել է 2 համակարգ՝ միասնական խորհուրդների համակարգ եւ առանձին գործախորհրդների համակարգ։ Որպես չափորոշային հիմք ներդրվել է, այսինքն դպրոցը կլինի, դպրոցի կառավարման խորհուրդը կլինի միասնական թե առանձին, դրա հիմքում ներդրվել է համայնքի բնակչության թվականակը։ Ու ըստ այդմ ձևավորում է կառավարման խորհուրդը։ Ներկա առաջարկվող փոփոխության համաձայն կառավարման խորհուրդը էլ չի ընտրելու դպրոցի տնօրեն, այսինքն սահմանվում են որոշակի ընտածակարգեր, որոնցով պետք է անցնի, հասնեն տնօրենի թեկնածուները, բայց խորհուրդը էլ չի որոշում դրանցից ով է դառնում հաղթող։ Հաղթողը որոշում է դրանցից, ով կլինի, ով կնշանակի ավելի ճիշտ կրթության կառավարման լիազոր մարմինը։ Այստեղ լրջագույն խնդիրներ եմ տեսնում։ Այս հարցերը, որոնք ես բարձրացնում եմ, այս օրենքով չպետք է կարգավորեն, սրանք ենթաօրենս դրական ակտերով պետք է կանոնակարգվեն։ Կրթության որակի հետ կապված, տեսեք, կրթության որակի համար պետք է, օրինակ, տիկին փոխնախարարն էր խոսեց, ասեց, որ աշխատավարձեր եւ այլն, դրույքա չափեր։ Տեսեք, ուսուցչի բեռնվածությունը պետք է նվազի, 22 դասաժամը դա ագին ժամանակատար է ուսուցչի համար, եւ ուսուցիչը չի կարողանում այդ ընթացքում իր մասնագիտական
մասնագիտական չափորոշիչների տեսանկյունից զարգանա, ավելի կենտրոնանա դասապրոցեսի վրա, այսինքն ծանրաբեռնվածությունը պետք է իշնի ուսուցչի 22 դասաժամ, եթե կհիշեն առաջ, երևի 10-15 տարի առաջ, եթե չեմ սխալվի, ուսուցչի մեկ դրույքը 18 դասաժամներ, այստեղ խնդիրներ կան, այո, այս խնդիրը պետք է լուծվի, հետո, եթե որակից են կրթության խոսում, մի ուսուցիչը, սա իմ կարծիքն է, բայց աշխարհի որոշակի երկրներում դա կիրառվում է, մի ուսուցիչը չպետք է տարբեր առարկաներ պարապի, օրինակ վերեմ, պատմության ուսուցիչը պետք է մենակ պատմությունը դասավանդի, կամ հասարակագիտությունը այլ ուսուցիչ պարապի, դա նաև կօգնի ուսուցչին ավելի կենտրոնատվյալ առարկայի վրա, դա կբերի կրթության որակի բարձրացմանը, իմ տեսակետից։ Ընդհանուր առմամբ օրենքը դրական շատ բաներ ունի, կան շատ բացասական բաներ, բայց որոնք կարելի է շտկել ենթաօրինակ դրական ակտերով, այսքանը, շնորհակալ եմ ուշադրության համար, հա, մեկ էլ մի հավելում վերջում, ճիշտ կլներ, որ պիլոտային ծրագրով ներդրվեր որևէ մարզում կամ, չգիտեմ, Երևանի այս ծրագիրը, հետո մենք տեսնեինք դրական և բացասական կողմերը, և ըստ այդմ էլ, որ նոր ներդրվել ամբողջ կրթական համակարգում։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Ես եմ շնորհակալ, Պողոսյան Ֆելիքս, համեցեք։ Հարգելի տնօրեններ, խնդրում եմ համբերատար լինել և ընդունել, որ ես կյանքում կան նաև այլ կարծիքներ և կարող են հնչել նաև ձեր տեսակետին չհամապատասխան այլ կարծիքներ։ Ողջույն, հարգելի գործընկերներ, իմ մի քիչ տարիքային և անցած ճանապարհի որպես մակավարձ զինվորական մի շարք խնդիրներ կա, որ ես մտահոգված եմ երևի թե տեխնիկական խնդիրներին չանդրադառնամ, բայց կարծում եմ, որ այն արժանի է, որ ես բարձրաձայնեմ, այն, որ հասարակության մեջ մեծ պահանջ կա, կրթական բարեփոխումների, դա փաստ է, սակայն ինչն է ցավալի, անգամ այս օրենքի նախագծի արդեն հրապարակումից հետո մեր հասարակության մեջ, մեր մակարժական շրջապատում արդյոք մենք անկեղծ մոտեցանք, արդյոք մեր բոլոր գործընկերներն անկեղծ մոտեցան այս խնդրին, համոզված են, որ ոչ, սկսվեցին խեղաթյուրումներ, նեղ խմբային շահերից ելնելով մեկնաբանություններ, տարածվում են կեղծ խեղաթյուրված տեղեկություններ, անհեթեթ պատմություններ և այլն։ Ես կարծում եմ, օրենքով նաև պետք է տեղ գտնի մի այսպիսի կետ։ Ինչքան էլ խոսում ենք, դպրոցը դառնում է քաղաքական ինչ-որ իրադարձությունների կենտրոն։ Ինչպես ուժային կառույցներում, որտեղ ապակուսակցանականացվել են ուժային կառույցները, եթե դպրոցի ուսուցիչների մասին էլ չասենք, գոնե տնորենները, տնորինության ժամանակահատվածում պետք է դադարեցնեն իրենց կուսակցական գործունեությունը և չլինեն կուսակցականներ, այլապես դառը փորձը ցույց է տալիս, որ մեր դպրոցները կրթական օջախից վերածվում են փոքրիկ քաղաքական, այսպես, խմբակների, և դա ակնառու է, և ոչ ոք չի կարող դա հերքել, որ այդպես չէ, իսկ որ այդ մասին մենք պետք է մտածենք, և եթե տնորենին մենք փորձում ենք ազատել տնտեսական, տեխնիկական մի շարք խնդիրներից, որպեսզի նա զբաղվի մանկավարությամբ, ապա նաև այս հարցում պետք է անպայման անդրադարձ լինի։ Հարգելի գործընկերներ, ցանկացած հասարակության մեջ դպրոցը, բանակը հանդիսանում են այն հայելին, ինչ տիրում է հասարակության մեջ։ Եվ չենք կարող մենք ունենալ չկիրառվող օրենքներ, բայց ունենալ գեղեցիկ խոսքեր,
չգործող ուրեմն բազմաթիվ հրահանգներ, ռեֆորմներ, թեկուզ դրանք ոսկե տառերով գրած լինեն, միթե վատ էին կոմունիզմի գաղափարները, սոցիալիզմի գաղափարները, այն մարդու համար էր, այն լավ էր, միթե աստվածաշնչյան պատվիրանները վատն են, այն լավն է, բայց ինչքանով է այն կիրառվում, եւ ահա հենց այդտեղից էլ երևում է դրա արժեքը։ Ես մի փոքր էլի այս կատարվածքով ցայտուն օրինակ բերեմ։ Գարեգին Նժդեհի արձանը բացվեց Երևանի կենտրոնում։ Այսպես կոչված կարկառուն հանրապետականներն էին դրա ճակատողները, Նժդեհականներն էին, եւ Նժդեհի արձանի պատվանդանի գրվվրա գրված է հետեւյալ խոսքերը. Այն ժողովուրդը, որի զավակները հավասար չեն օրենքի և մահվան առջև, այդ ժողովուրդը չի կարող երջանիկ լինել։ Կուզեք ամենաոսկեա, ամենաընտրյալ օրենքը բերեք այստեղ։ Այն չի գործի, եթե մենք չունենանք մաքուր, կոռուպցիայից, անօրինականությունից զերծ երկիր։ Միայն օրենքի գերակայությունը և կոռուպցիայի վերացումով մեր բոլոր ծրագրերը կարող են իրականացվել և կունենանք բարձրակարգ դպրոց, առողջ սերունդ, մարտական բանակ և բարեկեցիկ հայրենիք։ Մենք ենք պարտավոր դա անել, մենք ենք տերը մեր երկրի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք Ալեքսիա Ավակյան, Սվաչյան, ներողություն։ Այդ տեսեք վաղուց ձեռագրով չեն գրում։ Ներողություն եմ խնդրում ձեր հասկանալու։ Հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ ես կանդրադառնամ ներառական կրթությանն առնչվող հարցերին, քանի որ կարծում եմ ներառական կրթությունը շարժիչ ուժեր լինելու կրթական ողջ համակարգում և բոլոր երեխաների կրթության որակի փոփոխության հարցում և ոչ միայն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների։ Ներկայացված օրենքի նախագծում մի շարք դրույթներ կային, որոնք ուղղակիորեն առնչվում են կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների կրթության կազմակերպմանը, և ուզում եմ նշել նաև, թե որտեղից են այս դրույթները առաջ քաշելու հիմքերն առաջ եկել։ Վերջին փոփոխությունը, որտեղ անդրադարձ է կատարվել ներառական կրթության կազմակերպմանը, 2014 թվականի հանրակրթության մասին օրենքներ, որտեղ ամրագրվեց, որ մեր երկիրը անցում է կատարում համընդհանուր ներառական կրթության։ Եվ մենք արդեն դպրոցական մակարդակում ունենք փաստացի ներդրված համընդհանուր ներառական կրթության համակարգ, ունենք 8000-ից ավելի ներառված երեխաներ, սակայն ես հիմա խոսում եմ որպես նաև որպես կառույցի պատասխանատու, ով համակարգում է նաև և մշտադիտարկումներ է իրականացնում այս գործընթացում, մենք որակի հետ կապված լուրջ խնդիրներ ունենք։ Մենք ունենք իրավիճակ, որում շատ երեխաներ արդեն իսկ սովորում են իրենց համայնքների հանրակրթական դպրոցներում, բայց որակյալ կրթություն չեն ստանում։ Եվ հուսով ենք, որ այն փոփոխությունները, որոնք բերելու են այս օրենքը, բերելու այս օրենքի կիրարկումը, թույլ է տալու նաև որակական փոփոխություններ բերել։ Կուզեմ անդրադառնալ դրույթներից մի քանիսին, կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների սահմանումն է փոխվել, ինչպես նշեց Տիկին Անդրեասյանը իր խոսքում։ Մենք բոլորս գիտենք, որ դպրոցներում կան ոչ միայն սովորում են, ոչ միայն հաշմանդամություն ունեցող երեխաներ, այլ երեխաներ, որոնք ունեն տարբեր տիպի դժվարություններ, սկսած հուզական, վարքային դժվարություններից, մինչև ավելի արտահայտված խնդիրներ, և այս երեխաները այսօրվա իրավիճակում շատ հաճախ դուրս են մնում տեսադաշտից, և խնդիրները այնքան են բարդանում, որ նոր առավել ցայտուն խնդիրների դեպքում մենք կարողանում ենք արձագանքել։ Օրենքի այս փոփոխությունը հնարավորություն է տալու առավել վաղ արձագանքել։ Հաջորդ կարևոր կետը, որը նաև մեր առաջարկությամբ է և դպրոցների, տնորենների, ուսուցիչների, մասնագետների կողմից բարձրացված խնդրի արդյունքում է առաջարկությունը եղել, մենք գիտենք, որ որպեսզի երեխան
ճանաչվի, գնահատվի եւ ճանաչվի որպես կրթության առանձնատու պայմանների կարիք ունեցող երեխա, պիտի ծնողի դիմումը լինի, բայց բազմաթիվ են դեպքերը, երբ ծնողը հրաժարվում է դիմում գրել եւ առաջարկել որ եւ խնդրել որպեսզի երեխան գնահատվի եւ ստանա համապատասխան աջակցություն, ինչը երեխայի լավագույն շահին դեմ է լինում եւ այս դեպքում համայնքներում գործող նամակալության հոգաբարձության մարմինները կարծում ենք օգնելու են որպեսզի երեխայի լավագույն շահը պաշտպանվի եւ դպրոցը եւ բոլոր են կառույցները ովքեր աշխատելու են այս ուղությամբ կարողանան անել լավագույնը 2014 թվականի օրենքում կային մի շարք դրույթներ, որոնք ցույց էին, որոնք արգավորում էին տարածքային մանկավարժահոգեբանական կենտրոնների եւ հանրապետական կենտրոնի գործունեության առնչվող հարցեր, բայց քանի որ արդեն համակարգը սկսել է գործել եւ փաստացի մենք ունենք համակարգ, որը զարգացման կարիք ունի, այստեղ որոշ դրույթներ անդրադառնում են հենց նշված կառույցների գործունեության կարգավորմանը։ Եվ մեկ այլ կարևոր հարց եմ ուզում անդրադառնալ, օրենքում ամրագրվել է արդեն տեղեկատվական համակարգի գործարկման անհրաժեշտությունը, որը կծված է լինելու դպրոցների կառավարման տեղեկատվական համակարգին եւ մենք ի վերջո կունենանք համակարգված տվյալներ։ Հաջորդ հարցը, որի վերաբերյալ քիչ առաջ դահլիճից էլ մենք հարց ունեցանք հատուկ դպրոցների մասին, մենք այս պահին մեր երկրում ունենք 5-7 հատուկ դպրոցներ մեր երկրում գործող, որոնք այն ձևաչափով, որով գործում են, սպառել են իրենց, որովհետև գիտությունը առաջ է գնում, կրթությունը առաջ է գնում, ժամանակակից մարտահրավերներն այլ են, եւ այո, մենք ունենք երեխաների խումբ, ում այսօր ներառական կրթություն իրականացնող դպրոցները դեռևս պատրաստ չեն, դժվարանում են անհրաժեշտ կրթությունը եւ որակյալ կրթություն կազմակերպել։ Բայց այն չի նշանակում, որ այս երեխաները ընդմիշտ պիտի մնան սովորելու հատուկ դպրոցներում, եւ մենք կարծում ենք, որ հատուկ դպրոցները դառնալու են այն տրանսֆերային գոտին, որով երեխան ստանալով համապատասխան նեղ մասնագիտական աջակցություն կարողանալու է ի վերջո տեղափոխվել իր համայնքում գործող հանրակրթական դպրոց։ Եվ մյուս կողմից ռեսուրս կենտրոններում կան կուտակված բավականին մեծ փորձ եւ գիտելիքներ, որոնք կիրառվում են այս պահին միայն այդ դպրոցների սաների համար, իսկ քիչ առաջ Տիկին Բաթոյանը հարցրեց օրինակ նույն տեսողության լսողության խնդիրներ ունեցող երեխաների կրթության կազմակերպման հարցը, այո, այս երեխաները այն երեխաներն են, ովքեր առավել մեծ հնարավորություններ ունեն հանրակրթական դպրոցներում սովորելու, բայց պայմաններ մենք չունենք եւ մենք կարծում ենք, որ ռեսուրս կենտրոնների գործարկումը հնարավորություն է տալու նաև զգայական խնդիրներ ունեցող եւ առհասարակ առավել արտահայտված դժվարություններ ունեցող երեխաների կրթությունը առավել որակյալ կազմակերպել։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք նաև ձեզ, Մարգարիտ Սարգսյան, համեցեք։ Հաջորդը Նիկողոսյան Արփինը։ Բարև ձեզ։ Ես նախ ներկայանամ, Մարգարիտն եմ Սարգսյան, ներկայացնում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը, Բլյանի դպրոցը։ Այստեղ ինքս սովորել եմ, այնուհետև մասնագիտական կրթություն եմ ստացել ու վերադարձել եմ կրթահամալիր, ինչու եմ այս մասին պատմում, որովհետև ուզում եմ շեշտել հեղինակային մանկավարժության դերը անհատի, այս դեպքում իմ կյանքում, եւ նաեւ ամբողջ կրթական համակարգի, այս դեպքում հանրակրթության։ Պարզ է, որ օրենքում փոփոխությունները կարևոր են, ինչու են կարևոր, որովհետև հանրակրթության մասին օրենքը չի կարող քարացած ինչ-որ կառույց լինել, քանի որ փոխվում է հասարակությունը, փոխվում են մարդիկ, նախ եւ առաջ երեխաները, ուսուցիչները, պարզ է, որ պիտի փոխվի նաեւ հանրակրթության օրենքը, կրթական առաջընթաց գրանցվի, պարզ է, որ կա իդրաֆթը, որտեղ հրապարակվում են օրենքի փոփոխությունը, նախագծերը, առաջարկվում է կարդալ, ծանոթանալ, բայց մենք հասկանում ենք, որ բոլորովին այլ գործընթաց է, երբ դու հրապարակում ես օրենքը, բոլորովին այլ գործընթաց է, երբ դու ակտիվ կազմակերպում ես այդ քննարկումները ներառելով շահագրգիռ մարդկանց։ Կարծում ենք, որ օրենքի քննարկման երկրորդ փուլը հենց այդպիսին էր ու կարևորում ենք այս քննարկումները։ Նաև սա դիտարկում ենք
իբրև զարգացող նախագիծ, ինչու զարգացող, որովհետև կարծում ենք, որ օրենքի քննարկման այս գործընթացում պետք է նաև ներառվեն սովորողները, անհատ ուսուցիչներ, այսինքն ոչ թե դպրոցների տնօրեններ, ներկայացուցիչներ, մարդիկ պիտի կարդան ու դրա մասին գրեն։ Կարևորում ենք այդ գրավոր խոսքը, որ շատ լինեն տեքստեր։ Տեսեք, մենք ունենք այն իրականությունը, երբ բոլորս գիտենք, որ մեր օրենքները չենք կարդում։ Չենք կարդում ներեցեք, բայց շատ ուսուցիչներ, չենք կարդում սովորողները, բայց հանրակրթության մասին օրենքը այն օրենքն է, որ մենք ուզում ենք, որ կարդան շահագրգիռ բոլոր կողմերը, այսինքն պիտի կարողանանք հետագայում գործընթացը այնպես կազմակերպել, որ այդ առաջարկները, եթե մարդու ձեռքին օրենքը գործիք է ու մարդը այդ օրենքը օգտագործում է, չեն կարող այստեղ չլինել դիտարկումներ, ինչ-որ խմբագրումներ, այսինքն առաջարկներ չեն կարող լինել, եթե չկան ներքևից եկող առաջարկներ, գոնե ես դիտարկում եմ, որ օրենքը ուրեմն լավ չենք օգտագործում։ Այս դեպքում կարծում ենք, որ նաև կարևոր է, որ օրենքը դառնա հեշտ ընթերցվող, այսինքն լինեն ակտիվ հղումներ, որ կխնայեն բոլորիս ժամանակը, ստիպած չենք լինի դուրս գալ, մտնել, գտնել կարգը, նորից վերադառնալ օրենք, այս նաև կհեշտացնի, որ կարողանանք երեխաների հետ հատվածաբար ընթերցել, նաև որոնում կոճակ գործի, որտեղ հնարավոր լինի այ ընթերցել օրենքի այս հատվածը, այնուհետև այն հատվածը։ Սա այս մասով։ Հաջորդը, որ մենք մեր կողմից ներկայացված առաջարկությունները շարունակում ենք պնդել, որովհետև այլընտրանքային կրթական ծրագրերի օրենքով պաշտպանությունը և օրենքով երաշխավորված ինքնուրույնությունը մեզ համար կարևոր է։ Մենք կարծում ենք, որ հանրապետությունում հանրակրթական զարգացման իրական ճանապարհը հենց հեղինակային, այլընտրանքային կրթական հաստատություններում ձևավորվող նախագծերը, մշակումները, բոլոր այն նյութերն են, որոնք կարող են որոշ չափով, իրենց փորձով նաև ներդրվել հանրակրթությունում։ Այդ տեսեք, այստեղ նշվեց, որ նաև ուսուցիչների ընդունելության գործընթացը, օրինակ մենք Մխիթար Սևաստացի կրթահամալիրում այլ ձևով ենք կազմակերպում ուսուցիչների ընդունելության գործընթացը, հատուկ մշակված համակարգ ունենք, որը տարիներ շարունակ գործարկվել է, փորձարկվել է, գուցե անհրաժեշտ է նաև այդ փորձը տարածել, կիսվել, կարևորում ենք նաև ստեղծագործ ուսուցիչների բաց հարթակների, կուզենք անվանենք լաբորատորիաներ, կուզենք անվանենք աշխատարաններ, չգիտեմ, այսպիսի հարթակների ստեղծումը, որ այս մշակումները, նախագծերը, հոդվածները, այ մտածող ուսուցիչներին մենք կարողանանք ծանոթանալ, իրար ճանաչել, լինեն, ես ասում եմ նաև որպես գործող ուսուցիչ, ինչպես ենք ծանոթանում, ճանաչում մեր գործընկերներին, այլ դպրոցում աշխատող, ինչ համատեղ նախագծեր ենք իրականացնում, սրանք կարևոր բաներ են, սա նաև կարող է լրացուցիչ և լրացուցիչ աշխատելու աշխատավարձի հնարավորություն լինել, և նաև երևալու որպես հանրային գործիչ, որպեսզի դու նաև կարողանաս որպես հանրային գործիչ ներկայանալ։ Կարծում եմ, որ սա նաև երիտասարդների համար լուրջ խթան կլինի, այ մենք ասում ենք երիտասարդները չեն մտնում դպրոց, չեն ուզում մտնել, որովհետև դպրոցում գործնեությունը մի տեսակ շատ կաղապարված է թվում ու գրավիչ չի լինում, այս դեպքում եթե ճանաչեն երիտասարդ նաև փորձառու ուսուցիչների, ում հոդվածները, մշակումները, նյութերը, մանկավարժական փորձը տարածվում է անընդհատ այդ նյութերը տարածվում են, կարծում եմ, որ ոչ ժամանակից անցած ներողություն, կարծում եմ, որ մարդիկ էլ ուզեն նաև դա լրացուցիչ խթան կլինի։ Շնորհակալություն։ Ձեզն եմ շնորհակալ, իրականում հենց նոր ավարտվեց ժամանակը, շնորհակալություն ձեր երիտասարդի համար։ Հաջորդը Նիկողոսյան Արփինը, համեցեք։ Մենք լսեցինք, ինչպես կարելի է զարգացնել դպրոցը Երևանում, ինչպես կարելի է զարգացնել կրթահամալիրը և ինչպես կարելի է զարգացնել մեծ դպրոցը, բայց Հայաստանը բաղկացած է նաև փոքր մարզային գյուղական դպրոցներից, և մենք այստեղ խնդիր ունենք գույքի, խնդիր ունենք լաբորատորիաների, խնդիր ունենք նաև մասնագետների։ Եվ եթե իմ սիրելի կոլեգաները լավագույններից լավագույններին են կարողանում ընտրել, այնտեղ ինչ ձեռքերն ընկնի, որ ընկնի էլ լավ է։ Իսկ ես այսօր կուզեի քննարկեի մեր ցավոտ տեղը, որովհետև չգիտես ինչի իմ փորձն ասում է, որ մենք կոնֆլիկտ ենք ունենալու դպրոցի կամ ուսումնական հաստատության երկու ղեկավարների միջև։
Սա ինձ հուզում է ինչի համար, նախ անհավասար պայմանների համար, Տիգին Անդրասյան, ուրեմն գործադիր տնօրենին մենք գործադիր տնօրեններից մեկից պահանջում ենք հավաստագիր, պահանջում ենք 7 տարվա փորձ և իր հետ կնքում ենք 5 տարվա պայմանագիր։ Իսկ մյուսից ոչինչ չենք ուզում, տալիս ենք մեծ լայն հնարավորությունների սպեկտր, կազմում ենք անորոշ ժամկետով պայմանագիր և ասում ենք ուզում ես դպրոցում նստի, ուզում ես մի նստի։ Ինձ թվում է ցանկացած ամեն ինչ հաշտ կլինի, երբ ամեն ինչ լավ է, բայց հենց սկսվի որակի ստուգում պատասխանատվություն, այստեղ կսկսվի հենց կոնֆլիկտը, եթե նյութատեխնիկական բազաս լավ լիներ, եթե լաբորատորիաներ լինեին, եթե սա լիներ, եթե նա լիներ ու կսկսենք մեղադրել մեկս մյուսիս։ Իմ կարծիքով հիմա դպրոցում հաշվապաները, համարյա բոլոր դպրոցներում հաշվապաները գնումներ են անում։ Եթե նայենք վարչատնտեսական ղեկավարի պաշտոնային պարտականությունները, մեծ մասամբ համակցված են տնտեսվար և հաշվապահ։ Ես ձեր ելույթից նաև հասկացա, որ մեծ դպրոցներում Տիգին Անդրասյան կարող են նաև վարչատնտեսական ղեկավար լինել իրավաբանական անձինք, եթե չեմ սխալվում, մի պահ տա լսեցի։ Մեծ դպրոցների համար կարող են հիմնվել իրավաբանական անձինք, հիմնադրել հենց այդ նպատակով, բայց ինչպես ենք պատկերացնում, դա փոքր դպրոցների համար, ինչպես ենք պատկերացնում, չէ որ երբ ֆինանսավորումը սկսում ենք հաշվարկել, պապանման ծախսերի 70%-ից ավելին մենք տալիս ենք աշխատավարձի ու աստված գիտի տագը իսկական պապանման ծախսերի համար ինչ կան գումար է մնում։ Եվ սրա այս պատճառով գտնում եմ, որ երկու ղեկավարների առաջ դրված պարտականությունները և պատասխանատվությունները հավասարաչափ չեն պաշխված։ Իսկ ինչպես եք տեսնում, երբ երկու գործադիր մարմիններն էլ պիտի կադրերի ընտրություն կատարեն, մենք քանի հրամանագրկով ենք աշխատելու։ Յուրաքանչյուրն ունենալու է իր հրամանագիրկը, թե մի հրամանագրկով, և ով պիտի գրի այդ հրամանները։ Բոլոր մարզային ենթակայության դպրոցները, ես շփվում եմ ոչ միայն մեր մարզի մարզային ենթակայության դպրոցների հետ, շփվում եմ ամբողջ Հայաստանի մարզային դպրոցների հետ, բոլորը ունեն գույքի խնդիր, լաբորատորիաների խնդիր, բոլորը ունեն անթիվ անհամար խնդիրներ, ճիշտ է, զարգացման ծրագրերը դուք ասում էիք, որ կառուցման, ճարտարապետական կամ տնտեսվարի զարգացման ծրագրեր են, շատ լավ, թող իմի տնորենը դառնա ուսումնական մասի պատասխանատուն, կրթության մասի պատասխանատուն, շատ լավ կլինի, նույնիսկ դասացուցակ կազմի, ինչքան տեսակորձառույթների մեջ, բա ուսումնական մասի փող տնորենն ինչ անի, ովքեր ոչ մի վերապատրաստում մարզերում էլ եմ կրկնում, որովհետև պարոն Թորոսյան հենց մոտ լինում են վերապատրաստումներ, բայց կարծում եմ մեծ մասամբ մասնակցում են հենց քաղաքային դպրոցի փող տնօրենները, մեծ մասամբ, և չեն կարողանում վերապատրաստումների գնալ մարզային գյուղական դպրոցի ուսումնական մասի պատասխանատուները։ Վերջին անգամ մեթոդական ցուցումները գնահատման մասին մենք ստացել ենք 2017 թվականին, կամ մեկը, որ ավելի ուշ է ստացել, չեմ կարծում, ինչով պիտի առաջնորդվենք, ճիշտ է, խոսում ենք ազատությունների մասին, բայց երբ երկընտրանքի առաջ ես կանգնում, փորձում ես զանգել, համագործակցության մասին էլ խոսվեց, հարևան դպրոցին, ծանոթ դպրոցին, արդյոք միշտ ճիշտ ինֆորմացիա ենք ստանում ճիշտ գործելու համար։ Այստեղ նույնպես խնդիր եմ տեսնում, շատ լավ բաներ երկարօրյա ուսուցումը, բայց չգիտես ինչի երկարօրյա ուսուցում չկարողացանք կազմակերպել, նորից ֆինանսական խնդիրների պատճառով։ Հիանալի բաներ երկարօրյա ուսուցումը, չէ որ դպրոցի երեխաների մեծ մասին ոչ տասովորեցնող կա, ոչ զբաղեցնող կա, ոչ, շատ լավ կլինի, որ երկարօրյա ուսուցումը կազմակերպվի, բայց ոչ, ոնց և ինչպես այս գործիքները պիտի քննարկել, անպայման պիտի քննարկել։ Երևի ժամանակը սանցա, նորից հարցերս կիսատ մնաց։ Մի հարցել ուղղակի առաջադրեմ, տեսեք դպրոցում, մեր դպրոցներում նախակրտարաններ են գործում, չկա նախակրտարանում գործող դաստիրագի պաշտոնի անձնագիր։ Ի վերջո նրանք հանդիսանում են մեթոդ միավորման մանկավարժական խորհրդի անդամ, չեն հանդիսանում,
այս հարցի պատասխանը մենք երբևէ չենք կարողանում ստանալ։ Հարցեր կան, որի համար ճշգրիտ հարտակ պիտի ստեղծվի, որ յուրաքանչյուրս մեր տրված հարցի պատասխանը ստանանք ճշգրիտ և ոչ զանգերի միջոցով, և կարողանանք նաև կատարել ճշգրիտ, որ պատասխանի ժամանակ էլ հիմնավորենք մեր արածը կամ չարածը։ Շնորհակալ եմ։ Ձեզ նույնպես շնորհակալություն, Տիգրան Գալստյան, համեցեք։ Շնորհակալություն, ես Տիգրան Գալստյանն եմ, Երևանի ավականու, իմ քայլը խմբակցությունից։ Հարգելի գործընկերներ, ես իմ ելույթ ուզում եմ սկսեմ մի հատ պատմական ակնարկով։ Ուրեմն, երբ 1870-ական թվականներին ֆրանս-պրուսական պատերազմը հաղթեց Գերմանիան հաղթեց, և իրենց կանցլերը, հանճարեղ Բիսմարկը, մի հայտարարություն արեց, և ամբողջ ժողովուրդը գովում էին զինվորական ղեկավարությանը, նա հայտարարեց, որ հաղթեց ոչ թե մարշալները, այլ հաղթեց դպրոցական ուսուցիչը։ Ինչեմ ես հաշեշտում, որովհետև դպրոցը շատ կարևոր է, և հատկապես դպրոցական ուսուցչի կարգավիճակը։ Ես ինքս սովորել եմ խորհրդային դպրոցում և ավարտել եմ խորհրդային դպրոցը։ Խորհրդային դպրոցը այսօր շատ մոդա է դարը քննադատել և տարբեր կարծիքներ արտահայտել։ Ես ավարտելով խորհրդային դպրոց, առանց որևէ մասնավոր պարապմունքի, մասնավոր պարապմունքների, ընդունվել եմ բու, և իմ նման հազարավոր մարդիկ։ Ինչն է խորհրդային դպրոցի առավելությունը, որը իրականում նա գերմանական դպրոցն էր, բայց խորհրդայնացված։ Խորհրդային դպրոցի մոդելը, կառավարման մոդելը շատ պարզ ու պրակտիկ էր։ Այս անցած 30 տարիների ընթացքում դպրոցի վրա տարբեր փորձեր են կատարվել, որը ես համարում եմ ոչ ճիշտ և շատ դեպքերում վնասակար։ Կառավարման մոդելը պետք է լինի շատ պարզ և հասարակ։ Մենք այսօր մանկավարժին ուսուցչին չենք տալիս բավարար աշխատավարձ։ Ես ինքս մանկավարժ եմ եղել և աշխատել եմ դպրոցում 56,000 դրամ աշխատավարձով, 28,000 դրամ աշխատավարձով, բայց միայն ենտուզիազմով, սիրելով մանկավարժի աշխատանքը, չի կարելի դպրոցը բարձրացնել և տալ մասնագիտական այսօրվա խնդիրներին համահունչ կրթություն։ Այս նոր նախագիծը, այս օրենքի փոփոխությունները դրական կողմեր իհարկե ունեն, բայց ես այնուամենայնիվ գտնում եմ, որ ֆինանսատնտեսական ղեկավարման այս նոր մոդելը ինքը բավարար չի, նա չի գործել, նա պրակտիկ չի, ըստիս, իմ դա իմ անձնական կարծիքն է, և առաջացնելու է բավական կոնֆլիկտներ և խնդիրներ։ Ես դարձյալ կրկնում եմ, որ պետք է պարզապես տնտեսվարներին փոխել հաստիքը, դարձնել ֆինանսատնտեսական տնորեն, պրոֆեսիոնալ կադրեր, դնել և տալ հնազատություն։ Տնորենը, դպրոցը դա պետք է կառավարման իր մոդելում բուրգի նման լինի, տնորենը պետք է ղեկավարի և տնորենին պատասխանատվություն պահանջել, և կառավարման խորհուրդը և իր հետ պետական այլ մարմինները, վերադաս մարմինները։ Ես այնուամենայնիվ նաև շատ դպրոցի տնորենների և կոլեկցիաների հետ շփվելուց ես հասկացել եմ, որ դպրոցներում կան նաև հրատապ ֆինանսական խնդիրներ։ Մենք այդ խնդիրները լուծման համար ես գտնում եմ, որ պետք է պրակտիկ մի քանի որոշումներ կայացնել, ստեղծել արտաբյուջետային ֆոնդեր և այդ ֆոնդերը տրամադրել, ասենք, ֆինանսական գծով փող տնորենի, որը տնորենի հրատապ ծախսերի համար։ Ես շատերից եմ լսել դժգոհությունները, բողոքները տնորեններից, որոնք բողոքում են, որ հրատապ խնդիրները իրենք իրենց անձնական միջոցներով են անում։ Խնդիրները շատ են, բայց ես կարծում եմ, որ բուն կրթական խնդիրները թողած, մենք այս փոփոխություններով մենք ավելի շուտ միայն կառավարման ինչ-որ մոդելներ ենք փորձում, նոր մոդելներ ստեղծել։ Ես կարծում եմ, որ ճիշտ ճանապարհով մենք չենք գնում։ Կրթությունը իրենից ներկայացնում է, ասենք, առաջերթին դա դպրոցը իր կրթական համակարգում ուսուցիչն է, մենք պետք է առաջերթին հիմքը դնենք ուսուցչի մասնագիտական
իր ունակությունների վրա, իր անընդհատ, որ նա լճացում չլինի, իրենք անընդհատ պետք է վերապատրաստվեն, եւ դրանից բացի, եւ պետք է տալ բարձր աշխատավարձ, մանկավարժը պետք է ստանա պատգամավորի աշխատավարձին մոտ աշխատավարձ, ամենակ դա որպեսզի մենք արդյունք ունենանք, որպեսզի մենք կարողանանք պահանջենք, պետք է տանք նոր պահանջենք, միայն պահանջելով եւ ստեղծելով վարչատնտեսական ինչ-որ լծակներ, բարդացնելով առանց այն էլ բարդացված մեր դպրոցի կառավարում, մենք հաջողություն չենք ունենալու։ Նորից եմ կրկնում, այսօր մեր ցավալիա, մեր փաստը, որ այսօր մեր դպրոցները ավարտած երեխաները բու ընդունվելու համար գրեթե ես չեմ լսել ոչ մի դեպք, որ իրենք մասնավոր պարապմունքների չունենան, իսկ դա մեր դպրոցների այսօր կրթական համակարգի ձախողման հետևանք է։ Շնորհակալություն, շատ կար ասելու բան, բայց ժամանակը սուղ է եւ վերջ։ Շնորհակալ եմ, պարոն Գալստյան, հուսով եմ ավականիում որոշումներ ընդունելուց հետո այսպես չեք ընդունում, համենայն դեպս 30 րոպե եւ ավել խոսվեց հատկապես թե ինչ ծրագրեր կան, եւ եթե չեմ սխալվում, դուք այստեղ ներկա նստած էիք, չհասկացա ինչի չեք նկատել այն ձեր կողմից այդ թվում մատնանշած խնդիրները, որոնց մասին ոչ միայն խոսեց, այլ ըստ էության բանախոսը հենց առաջնային մակարդակում դա կարևորեց։ Հաջորդը Ռայա Գալստյան, այստեղ է, համեցեք։ Նախապատրաստվի Սուսաննա Թադևոսյան։ Ողջունում եմ բոլորին, կրթության տեղական նարնի ղեկավարի տեղակալ Ռայիսա Գալստյան։ Անկեղծ ասած, ես ելույթի համար չէի նախապատրաստվել, քանի որ քիչ առաջ հարց հնչեց տեղական նարնի գործառույթների մասին, այս դպրոցի ղեկավարման նոր համակարգի հետ կապված վարչատնտեսական մասի համակարգողի և տնօրենի գործառույթների նկատմամբ վերահսկողության մասի հետ կապված, ուզում եմ պարզապես հնչեցնել, որ կրթության տեղական մարմինը վերահսկողություն իրականացնելու է միայն ելնելով իր կանոնադրական լիազորություններից, միայն կրթության բովանդակության, կրթության որակի, զարգացման ծրագրի, ընդհանրապես ուսումնադաստիարակչական մասով կազմակերպական գործառույթների նկատմամբ, այսինքն միայն տնօրենի նկատմամբ, իսկ վարչատնտեսական մասի համակարգողի գործառույթների նկատմամբ վերահսկողություն չի իրականացնելու, էլի ելնելով իր կանոնադրական լիազորություններից։ Իսկ քանի որ վերահսկողությունը իրականացվում է միայն օրենքով սահմանված կարգով, միգուցե մենք ինչ-որ դրույթ նախատեսենք վարչատնտեսականի մասի, հա, վերահսկողության մասով։ Եվ քանի որ արդեն հասել եմ ամբյոնի մոտ, իհարկե տեղական մարմինը ունի առաջարկություններ և դիտարկումներ այս նախագծի, ինչպես նաև բոլոր նախագծերի վերաբերյալ, մենք դա առանձին կներկայացնենք, բայց երկու դրույթ, անկեղծ ասած, ինձ համար պարզ հասկանալի չէր, հիմա հնչեցնեմ և կխնդրեմ պատասխանը հետո, ինչպես կգտնեք։ Հիմա տեսեք, նախագծի 17-րդ հոդվածում, որն անդրադարձել է կրթության պետական կառավարման լիազորված մարմնի լիազորություններին, այնտեղ 6-1 կետը շարադրված է այսպես. Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանած կարգով, նախարարություն այսինքն, նշանակում է ուսումնական հաստատության տնօրենին և վարչատնտեսական մասի համակարգողին հիմնադրի անունից կնքելով աշխատանքային պայմանագիր 5 տարի ժամկետով։ Անկեղծ ասած, ստացվում է, որ բոլոր տնօրենների հետ պայմանագիր պիտի կնքի կրթության պետական կառավարման լիազորված մարմինը։ Ես կարծում եմ, այստեղ պիտի տարանջատվի և նախարարության մասով լինի իր լիազորության տակ գտնվող հաստատությունների հետ պիտի կնքի, և նաև դրույթ մտցվի այդ նույն իմ ասած կետում ՀՀ օրենսդրությամբ սահմանված դեպքերում և կարգով վաղաժամկետ դադարեցնի տնօրենի լիազորությունները։ Սա այս մասով, քանի որ 31-րդ հոդվածում օրենքի, ոչ թե նախագծի, 31-ում տարածքային մարմինների և Երևանի քաղաքապետի լիազորություններով տրված է արդեն, որ իրենք կնքում են պայմանագիրը, նշանակում է նախարարը պայմանագիրը կնքում է տվյալ լիազորված մարմնի ղեկավարը։ Ինչպես? 17-ի մասին է խոսքը։ Սա է ուզում ասել, և ընդեղ իհարկե առանձին դրույթներ կան, չեմ ուզում չարաշահել ժամանակը, դրանք առանձին մենք լրացիչ կներկայացնենք։ Շնորհակալություն։
Շնորհակալություն, Սուսաննա Թադևոսյան, համեցեք։ Հաջորդը Հայկ Միրզոյան պատրաստ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել Տիկին փոխնախարարին օրենքի նախագիծը այդքան հանգամանալից ներկայացնելու համար։ Իսկապես օրենքի այս նախագիծը, ինչպես իր նախորդ փոփոխությունները, որ ունեցել է հանրակրթության մասին, ընդհանրապես կրթության մասին ոլորտի օրենսդրությունը, կարծես էվոլյուցիոն գործընթացների արդյունքներ են եղել։ Ինքս լինելով հույսի կամուրջ հասարակական կազմակերպության նախագահ, կազմակերպություն, որ Հայաստանում նախաձեռնել է ներառական կրթության փորձը և դեռևս 99 թվականից և եղել է սերտ առել է այս ամենը սերտ համագործակցելով կրթության և գիտության նախարարության և ոլորտի մեր բոլոր ուսումնական հաստատությունների ու գործընկերների հետ համատեղ արվել են շատ սխալներ, արվածից քաղվել են դասեր, մշակվել է օրենսդրություն, այնուհետև պրոցեսը նորից ցույց է տվել, որ զարգացումը բերում է նոր մարտահրավերներ և կարիքանոր փոփոխությունների։ Եվ այս ամեն էվոլյուցիոն գործընթացը արդարացված չէր լինի, եթե կենտրոնում չլիներ երեխայի իրավունքը։ Եվ հենց երեխայի իրավունքի տեսանկյունից ես կարծում եմ բավականին լուրջ առաջընթաց արված է օրենքում երեխայի կրթության իրավունքի տեսանկյունից ևս, և այս իրավունքային մոտեցումը հնարավորություն է տալիս այս ավելի ներառական և ավելի որակյալ դարձնել մեր հանրակրթությունը Հայաստանի Հանրապետությունում, համահունչ նաև ՄԱԿ-ի կայուն զարգացման նպատակների, որտեղ կրթության ներառականություն, ինչպես նաև նշեց Տիկին փոխնախարարը, այլևս չպետք է դիտարկվի կոնկրետ մեկ խմբի երեխաների համար, այլ դա խոսքը վերաբերում է այն կրթությանը, որը ստեղծում է բոլորի համար հավասար հնարավորություններ, հասանելիություն և մատչելիություն հասնելու իր ներուժի առավելագույն ներուժին համապատասխան իր կրթության արդյունքներին, և այդ կրթությունը կոմպետենցիաների վրա հիմնված հենց կրթությունն է, որ իրենով արդեն այդ ներառական միջավայրի ստեղծելու միտված գաղափար է։ Այնուամենայնիվ, դիտարկելով նաև որոշակի սկզբունքների տեսանկյունից, ես կուզենայի նշել, որ դեռևս նորից երեխայի իրավունքների տեսանկյունից օրենքում որոշակի դրույթներում դեռևս առկա են մտահոգություններ և լրամշակման աշխատելու այս դրույթների վրա։ Ես կարծում եմ, որ մեր կրթությունը պրոբլեմները պետք է փնտրի համակարգի և ինստիտուցիոնալ բոլոր բաղադրիչների մեջ, բայց երբեք երեխայի, որտեղ յուրաքանչյուր երեխա անհատականություն է իր ներուժով և ունի իրավունք իր առավելագույն ներուժին համապատասխան հասնելու իր կրթության առավելագույն արդյունքին։ Եթե դա այդպես չէ, ես կուզենայի, որ այլևս օրենքային չկապել երեխայի ունեցած որևէ խնդրի հետ, այլ փորձեր խնդիրները տեսնել միջավայրում և համակարգում, և այդ խնդիրների շտկման ճանապարհով մենք հասնենք իսկապես ներառական և հավասարապես որակյալ կրթություն բոլոր երեխաների համար, իսկ այնուհետև կրթության բոլոր մակարդակներում։ Տիկին Անդրեասյան, կրկին անգամ շնորհակալություն նախաձեռնության համար, եղել ենք կանգ ձեր գործընկերը և դեպի կրթություն բոլորի համար։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, Հայկ Միրզյան, համեցեք։ Հաջորդը Մաթևոսյան, Սպարտակ։ Արգելի նախագահ, արգելի փոխնախարար, Տիկին Անդրեասյան, տնօրեններ, նախ շնորհակալ եմ նման հնարավորություն ձեռնելու համար, ես ինքս ներկայացնում եմ նույնպես Երևանի ավականին, Երևանի ավականու մշակույթի կրթության և սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահն եմ։ Ուզում եմ արձանագրենք մի քանի կարևոր փաստ։ Մանրամասը վերլուծելով օրենսդրական նոր փոփոխությունները, կարող ենք փաստել, որ սա կարելի ասել հեղափոխական քայլ է դեպի ավելի բարձրակարգ ուսումնական պրոցես կազմակերպելու համար, և շեշտը դրված է հիմնականում կազմակերպման վրա, որը որ կարծում եմ ամենաէական է ցանկացած ուրեմն գործառույթում, կլինի կրթական, առողջապահական, թե մեկ այլ ոլորտի, ինչու, որովհետև հենվում է մասնագիտական որակների վրա, այսինքն առանձնացվում է ուսումնական մասը վարչատնտեսական մասից։ Այս իմաստով ես կարծում եմ, որ մենք ունենանք բավականին հաջող
հաջողված մոդելներ, կունենանք լավ դպրոցներ, իրենց կրթական որակով շատ ավելի բարձր, քան ունենք այսօր և ինչը նաև մեր նպատակն է։ Իհարկե, կան որոշակի հարցեր, որոնցից մի քանիսը նաև այստեղ շեշտվեցին, մասնավորապես վարչատնտեսական ղեկավարի և ուսումնական մասով տնօրենի աշխատանքային հարաբերությունների կարգավորումներն են, մասնավորապես մենեջմենտի մեջ էական է մենեջմենտի ճկունությունը, այսինքն եթե ընթացքում ուսումնամեթոդական ինչ-ինչ պրոցեսներից կախված կարիք լինի ծախսեր իրականացնել, այս պարագայում կարծես թե վարչատնտեսական ղեկավարն է այս հարցերը լուծում, մինչդեռ ուսումնական գծով տնօրենը լավ կլիներ, որ ուրեմն առաջարկեր, ամեն դեպքում այս փոփոխությունները նույնպես կարծում եմ հաշվի կառնեն, այս առաջարկները հաշվի կառնվեն, նույնը վերաբերում է նաև աստիճանացակներին և տարիֆիկացիոն ցուցակների ուրեմն վերջնական հաստատման այդ գործընթացին, ամեն դեպքում մենք առաջարկներ տվել ենք և այդ առաջարկները ընդունվել են, մնացածը կարծում եմ ենթակարգերով արդեն կկարգավորվեն։ Համփոփելով կարող եմ ասել, որ մենք դրական ենք գնահատում այս փոփոխությունները և այն առաջարկների փաթեթը, որ ստացել ենք տնօրենների կողմից, ինչպես նաև Երևան քաղաքի քաղաքապետարանի կրթության վարչության կողմից, մենք կփոխանցենք ուրեմն ձեզ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ ենք, պան Միրզոյան։ Մաթևոսյան, Սպարտակ։ Հաջորդը Վահե Գրիգորյան։ Ես ներկայացնում եմ կրթության գիտության աշխատողների հրիսարձական կազմակերպության ճյուղային հանրապետական ճյուղային միության նախագահության անդամ որպես։ Ուրեմն շատ եմ շփվել դպրոցների հետ, կոլեկտիվների հետ, առանձին ուսուցիչների հետ, լսել եմ նրանց բողոքները, նրանց խնդրանքները և միշտ ասել եմ արմիությունը ոչ միայն սոցիալական և իրավական խնդիրներ պետք է լուծի, այլ պետք է նաև որակյալ կրթության հարցերը լուծի։ Կապակցված դպրոցի տնօրինության և մանկավարժական կոլեկտիվի հետ։ Եվ սեղնայում եմ մեր լավագույն դպրոցների տնօրեներին, պարոն Նավասարդյան է նստած, 135 դպրոցի տնօրեն Ներսիսյանը, 150 դպրոցի տնօրեն Խաչատրյանը, 160 դպրոցի տնօրեն Կոշկյանը, 127 դպրոցի տնօրեն Ներսոնը, ասելսս նա է, որ շատվել են բոլոր դպրոցների հետ, և բոլոր միաձայն ուսուցիչները խնդրում են հասնաժողովից, որ դրույքաչափը իջացնել մինչև 18 ժամ, եթե հնարավոր է, չնայած դա, եթե ոչ այս տարվա, գոնե գալիք տարիների հարց լինի։ Երկրորդը խնդրեի կրթության գիտության ես հաստաժողովը, որ կազմավորվել է ազգային ժողովում, նրա անդամները հաճախակի իզնման լինեին դպրոցներում, շփվեին տնօրենների, կոլեկտիվների, ուսուցիչների հետ։ Թեկուզ դասալսումներ կազմակերպեին, խոսեին, զրուցեին մանկավար ուսուցիչների հետ։ Եվ դա ահագին նրանց կտար այս չափորիչների քննարկման հարցում ճիշտ լուծումներ տալու համար։ Ես ուզում եմ մի հարց էլ բարձրացնել, որ դպրոցներում պետք է նաև ֆիզիկական կուլտուրայի հարցը դրվածքը բարձրացնել, որովհետև հաճախակի ինձ կանչում են Վազգեն Սարգսյան համալսարանի, ռազմական համալսարանի ուսանողների համար, կուրսանների համար դասախոսություն կարդալու որպես պատերազմի մասնակից, այստեղ է նաև ելույթ ունեցավ իմ մարտական ընկեր Ֆելիքս Պողոսյանը, և ես այնտեղ կուրսաններին առաջարկում եմ գիտելիք, ֆիզիկական պատրաստվածություն և արիական ոգի։
Սա մեր երիտասարդ սերնդի հիմնական կրթության չափորիշը պետք է լինի։ Որովհետև լավագույն գիտելիք ունեցող անձը, եթե չունի ֆիզիկապես պատրաստված առողջություն, նա ընդհանրապես կյանքում շատ բան անել չկարող։ Եվ եթե անձը ունենա լավ գիտելիքներ, ունենա ֆիզիկական պատրաստվածություն, բայց նրա մոտ նպատակ և ոգի չլինի, ես կոչ եմ անում բոլոր դպրոցի աշխատողներին, ուսուցիչներին, տնօրեններին արիական ոգին մտցնել մեր աշակերտների հոգու մեջ, որովհետև առողջ մարմինը, առողջ մարմնում առողջ հոգին քիչ է, պետք է լինի նաև առողջ միտքը, այդ չափորիշը պետք է լինի առողջ մարմինը, առողջ մարմնում առողջ հոգին և առողջ միտքը, թե չէ մենք տեսնում ենք մեր հասարակության մեջ ինչքան վատ մտքեր կան, վատ մտքեր, այնպիսի մտքեր, որ առատավորում են մեր ժողովրդի վարկը։ Մեկ էլ ես կարաջարկեի, որ ասնաժողովը հաճախակի կազմակերպել լավագույն դպրոցների փորձի փոխանակում։ Օրինակ, ես հիշում եմ, ես պարոն Թորոսյանի հետ, ստեղ է, չէ՞, պարոն Թորոսյան, կազմակերպել ենք փորձի փոխանակում Մարտունի շրջանի Եղարքունի գյուղի ավագ դպրոցների հետ։ Եվ ինչպիսի գիտելիքներ ստացան և այնտեղի դպրոցի երեխաները և Արլինեսնուտ դպրոցի տնօրենի երեխաները։ Այս մտքերից բացի իմ հիմնական խորհուրդն է նաև դպրոցների, գիտեք, դպրոց կրթությանը, մատաղ սերնդի կրթությանը մի տարվա, երկու տարվա ծրագիրը բավական չեն, դրանք տարիների ծրագրեր պետք է մշակվեն, տարիներ, ինչպես են չինական ասասվածն է ասում, արդեն լրացավ, եթե ուզում եք սերոններ կրթեք, կազմեք 100 տարվա ծրագիր, շնորհակալ։ Մենք ենք շնորհակալ, Վահե Գրիգորյան ես տարը, համեցեք, թե դուք չեք։ Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել թեմայի վերաբերյալ խորհրդարանական լսում կազմակերպելու կապակցությամբ, թեև առաջին մասնագիտությամբ իրավաբան եմ, բայց և աշխատում եմ որպես ուսուցիչ և հպարտանում եմ իմ երկրորդ աշխատանքով հավասարապես, որքան որ առաջին մասնագիտությամբ և աշխատանքով։ Ինձ համար ցավոք սրտի տարօրինակ միտում եմ նկատում, որ բուն օրենքի հետ կապված քննարկումներում ավելի շատ ուշադրություն է դարձվում բացառապես տեխնիկական բաղադրիչների վրա, բաց թողնելով այն հանգամանքը, որ ուսուցչի առաջնային առաքելությունը դա մարդուն տվյալ դեպքում աշակերտին կրթելը, դասի իրակելը և կոնկրետ գաղափարներ նրա մեջ փոխաբերական իմաստով ասած ներարկելն է։ Հայաստանի Հանրապետության բնակչության դեպքում, որը վստահ եմ, որ գիտեք, աշխարհի ամենամոնոէթնիկ պետություններից մեկն է, իր ազգային բաղադրիչով, որի մեծամասնությունը, գերակշիռ մեծամասնությունը կազմում է հայ ազգը, հայ էթնոսը, իրական էթնոսը, չեմ համարում և կեղծ եմ համարում հայ էթնոսը երևակայական համարելու վերաբերյալ նախկինում տարբեր պաշտոնյաների արած միտումները, բայց ինչևէ, ուսուցչի աշխատանքի առաքելությանը ավելի ճիշտ կլինի ասել, առաքելությանը անդրադառնալիս պետք է հասկանալ, թե մեկ ինչ կրթություն ենք տալիս գալիք սերունդներին։ Շատերն են խոսում, որ Հայաստանում չկա կրթական որակ, ես հիմա կասեմ, որ ցավոք սրտի ես չտեսա անդրադարձ գաղափարական տեսանկյունից կրթությանը, քանի որ եթե կրթություն պատկերացնում ենք զուտ աշակերտների, ովքեր պետք է անգիր անեն առանց հասկանալու ինչ են նրանք սովորում կամ ինչ են վերարտադրում, ապա դա կրթություն համարվել չի կարող։ Իսկ առարկաների նկատմամբ պետք է լինի այնպիսի մոտեցում, որ աշակերտները նայելով իրենց ուսուցիչներին, հիանալով նրանց մարդկային, մասնագիտական և արժեհամակարգով, իրենք ավելի շատ իրենց ժամանակը հատկացնեն ուսմանը, քանի որ 21-րդ դարում պայմանավորված տեխնոլոգիական թռիչքով շատ աշակերտների համար ցավոք սրտի այլևս գրքերը չեն դարձել հետաքրքրություն, և դրան էլ նպաստում են ուսուցիչները իրենց որոշակի պահելաձևով, վարքագծով և գաղափարախոսությամբ։
Ինչ վերաբերվում է կրթական համակարգին, փողնախարարը նշեց, որ արդեն ատեստավորման շրջանակներում ուսուցիչները նաև պետք է պատասխանեն որոշ հարցերի, որոնք փոխկապակցված են իրավական համակարգի, օրինակ սահմանադրությանը։ Շատ լավ է, որ այդ թեմայից խոս գնաց։ Օրինակ սահմանադրության 5-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն միջազգային պայմանագրերի եւ օրենքների միջև հակասության դեպքում նախապատվություն տրվում է միջազգային պայմանագրերին։ Խնդրեմ երկու օրինակ, երկու միջազգային պայմանագիր, որոնք ուղղակիորեն փոխկապակցված են կրթական համակարգի հետ եւ իմ կարծիքով կտրուկ այլասերում են կրթական համակարգի ողջեյությունը։ Դա արդեն իսկ վավերացված Լանզարոտեի կոնվենցիան է, որի տվյալ ձևակերպումները ներկայիս պայմաններում խիստ վիճահարույց են ինձ համար կոնկրետ, յուրաքանչյուր ոք ունի կարծիքի արտահայտման ազատություն, բայց իմ կարծիքով դրանք խիստ վիճահարույց են եւ անընդունելի։ Մյուսը առավել քան վտանգավոր Ստամբուլյան կոնվենցիան է, որը գալու է կրթական համակարգը վերջնականապես ոչնչացնելու մարդկային հայ հասարակարգի գաղափարական տեսանկյունից։ Ես շատ կուզեի իմ կոլեգաներից լսել կարծիք տվյալ միջազգային կոնվենցիաների վերաբերյալ եւ ինչպես են նրանք պատկերացնում կրթական պրոցեսի կազմակերպումը նման միջազգային պայմանագիր հանդիսացող կոնվենցիաների լույսի ներքո։ Ես դա չեմ պատկերացնում, որովհետեւ իմ կարծիքով, եթե մենք գնում ենք ընդհանուր գլոբալ ուսման համակարգի, մենք մեզ նման ճոխություն թույլ տալ չենք կարող, որովհետեւ Հայաստանի Հանրապետության բնակչությունը եւ մեր հարևանների դիրքորոշումը մեր նկատմամբ, առնվազն երկու հարևանի թշնամական դիրքորոշումը մեզ ստիպում է պահպանել եւ իրականացնել բացառապես ազգային քաղաքականություն, այո, ժամանակակից, բայց չկորցնելով ազգային դիմագիծը։ Միջդեռ տվյալ երկու կոնվենցիաների իրագործումը բերելու է կրթական համակարգի եւ ոչ հայեցի սերունդի դաստիարակման։ Կարծում եմ, որ այստեղ ներկա գտնվող ուսուցիչների շատ շատերը իրենց պարտքը պետք է համարեն անկախ չափորոշիչներից, անկամ պետական հարկադրանքից, որը որոշ դեպքերում օրինական է, իրենց պարտավորությունը պետք է համարեն հայ մարդ մեծացնելը։ Այո, հայ մարդը միշտ եղել է հիացմունքի առարկա ամբողջ աշխարհում, մենք ինքներս ենք սիրում հպարտանալ, որ տեսեք, այս մարդը հայ է, տեսեք, այս մյուս գիտնականը հայ է, եւ մենք պետք է շարունակենք կրթել հայեր, անկախ նրանից, թե ինչպիսի չափորոշիչներ կպարտադրվեն եւ ինչպիսին պետք է լինի պետական քաղաքականությունը, որովհետեւ եթե մենք ուզում ենք, որ աշխարհի վրա թեկուզ այս մի փոքր կետով մնա ինչ-որ մի տեղ, որը մենք կոչում ենք հայրենիք եւ Հայաստան, ապա կրթությունը պետք է լինի հայկական եւ մեծանան հայեր, այլ ոչ թե անհասկանալի ծագմամբ եւ միայն անձնագրի մեջ արձանագրված հայ անվանումով տարօրինակ արարածներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ ենք նաեւ ձեզ, բայց խնդրեմ որևէ մեկին չվիրավորել։ Հաջորդը մեզ մոտ, եթե մեր դպրոցում ավարտում են եւ ձեր նշած արարածներ են, այդ նախ եւ առաջ կարծում եմ դպրոցի մանկավարժական եւ ամբողջ կոլեկտիվի խնդիրն է։ Լիլիա Արեյան, հա, եւ ի դեպ լավ, ինչ է, դուք Գևոր Պետրոսյանի օգնականն եք, չէ՞, հիմա փորձագետեք, թե շատ լավ, շատ լավ։ Շնորհակալություն։ Վերջի տարիներին բազմաթիվ փոփոխություններ են, նախագծերի վերաբերյալ փոփոխություններ են ներկայացվում, սակայն այդ փոփոխությունները չեն անդրադառնում դպրոցում այս պահին առկա խնդիրներին, չեն կարգավորում այդ խնդիրները։ Փոփոխություններում նախագծերը երբ որ մշակվում են, կարծում եմ պետք է վերացնել այդ խնդիրները, այնուհետև նոր նախագծեր մշակել։ Իսկ որոնք են այդ խնդիրները, բոլորը շատ լավ տեղյակ ենք։ Խնդիրները դասարանների ծանրաբեռնվածությունն են, խնդիրները բազմիցս մենք խոսում ենք ուսուցիչների աշխատավարձների բարձրացման մասին, ուղղակի խոսում ենք եւ այսպես անցնում գնում է ամեն ինչ։ Մենք այս պահին խնդիր ունենք, քանի որ մանկավարժը չի ցանկանում մտնել դպրոց։ Մենք մրցույթ ենք հայտարարում թափորտեղի եւ խնդիր ունենք լավագույն մասնագետների։ Լավագույն մասնագետը չի ցանկանում մտնել դպրոց։ Ինչպես ներկայացրեցիք, հարգելի Տիկին Անդրեասյան, ուզում եմ ասել, որ դուք շատ լավ ներկայացրեցիք դպրոցում առկա խնդիրները, այն ցածր ցուցանիշները, որոնք ուսումնասիրությունների արդյունքում ներկայացված են, նաև ձեզ շատ լավ հայտնի է, որ այո, դպրոցը ունի մանկավարժի կարիք այս պահին։ Եվ չեք կարծում արդյոք, որ պետք է ցուցանիշները բարելավելու համար թերբեռնել դասարանները,
չէ՞ կարծում, որ նախքան այս փոփոխությունները պետք է չծանրաբեռնել ուսուցիչներին, քանի որ այս փոփոխությունները տանում են նրան, որ մենք ծանրաբեռնում ենք ուսուցիչների պարտականությունները, նրանք կատարում են լրացուցիչ աշխատանքներ, սակայն չեն բարձրացվում։ Նրանք մասնակցում են տարբեր հանձնաժողովներում, ընդգրկված են, սակայն օլիմպիական հանձնաժողովներում ընդգրկված լրացուցիչ աշխատանք են կատարում, սակայն չեն վարձատրվում։ Ներառական դուք ներկայացրեցիք համընդհանուր ներառման մասին, փոփոխությունների մասին խոսեցիք, սակայն ինչու նաև ընդլայնվեցին, չէ՞, խնդիր ունեցող երեխաների շրջանակը, հետևաբար ծանրաբեռնում է ևս այս ամենով ուսուցչի աշխատանքը։ Ինչու այն դասարաններում, որտեղ կան կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող աշակերտներ, այդ դասարանում դասավանդող ուսուցիչները չեն վճարվում ավել, քան մյուս ուսուցիչները, գոնե այդպես փորձենք շահագրգռել ուսուցչին։ Ինչու չենք մշակում այնպիսի նախագծեր, որը կխրախուսի, որ ուսուցիչը մտնի դպրոց։ Կարծում եմ, սրանք շատ կարևոր խնդիրներ են, որոնք չվերացնելու դեպքում մենք չենք կարող ուղղակի վերցնել ու կիրառել այս փոփոխությունները։ Մենք այս պահին ունենք, բոլոր դպրոցները ունեն այդ խնդիրը։ Մենք նաև ուզում ենք ասել, որ ուսուցիչները մշտապես բարձրաձայնում են այս հարցի մասին, չնայած նրանք օրնիբուն աշխատում են, հարմարվում են բոլոր ներկայացված, բոլոր առաջարկված փոփոխություններին, ընդհուպ դասավանդում են, որպես մենթոր դպրոց ենք մենք հանդիսանում և դասավանդում ենք մարզերի դպրոցներում, նրանք շատ մեծ աշխատանք են կատարում, դասավանդում են այդ դպրոցներին, սիրով աշխատում են, քանի որ այնտեղ երեխաները ունեն, էլի ունեն ուսուցչի խնդիր, չունեն համապատասխան մասնագետներ, սակայն կատարելով, մշակելով շատ լուրջ պլաններ, ծրագրեր ներկայացնելով, նրանք էլի չեն վարձատրվում համապատասխան։ Երբ որ մենք չլուծենք այս խնդիրները, կարծում եմ, հարգելի գործընկերներ, բոլորդ համամիտեք ինձ հետ, մենք չենք կարող այս փոփոխությունները կիրառել դպրոցում։ Կարող եք որոշակի 10%, այսպես 20% մանկավարժներ, որոնք գնում են կամավոր ատեստավորման, սակայն ասեմ, որ կամավոր ատեստավորման դեռևս չկայացած այս համակարգը սխալ է կիրառել, որովհետև այս տարի լուրջ խնդիրներ ունեցան կամավոր ատեստավորման հետ կապված, և ուսուցչին ինչը պետք է շահագրգռի ուսուցչին, որպեսզի նա գնա մասնակցի կամավոր ատեստավորման։ Ուղղակի այնտեղ այդ դժվարությունների միջով անցնել և հասնել նրան, որ նրան հավելավճար տրամադրեն, որ նրան 50%-ով աշխատավարձը բարձրացնել, դուք չեք կարծում, որ մինչև այդ կամավոր ատեստավորման մասնակցելը պետք է շահագրգռել ուսուցչին, որ նա դեռ մտնի դպրոց, նոր ցանկություն արտահայտի մասնակցել կամավոր ատեստավորման գործընթացին, որպեսզի նրա աշխատավարձը բարձրանա։ Շատ ու շատ համասարանը ավարտած, բավականին խելացի մանկավարժներ գալիս են դպրոց, լսելով աշխատավարձի մասին, նրանք գերադասում են աշխատել որևիցե մի խանութում որպես հսկիչ, շատ եմ ցավում ես, որպես հսկիչ աշխատել, որպես վաճառող աշխատել, սակայն նրանք չեն համաձայնում մտնել դպրոց, որտեղ նրանք ունեն սոցիալական խնդիրներ այս պահին։ Շնորհակալ եմ շատ, եթե ժամանակը կարծեմ սպառվել է։ Կարող եմ մի բան ավելացնել։ Ուղղակի ցանկանայի նախքան այս փոփոխությունների մշակման գործընթաց իրականացնելը, հրավիրել գոնե ծանոթանալ դպրոցի խնդիրներին և հրավիրել տնորեններին գոնե որոշակի մի խումբ և ներկայացնեն այդ տնորենները դպրոցում առկա խնդիրները։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք նաև ձեզ։ Խորհրդանի մասով կարող եմ ասել, որ հանդիպում եղել է, այդ թվում նաև համատեղ կրթության և գիտության նախարարության հետ, Տիկին Անդրեասյանի հետ, ու բնականաբար 1400 և ավել դպրոցներ ունենք, բոլորի հետ ֆիզիկապես էլ չէինք հասցնի, բայց կարծում ենք նաև, որ շատ տեղերում, այսինքն այդ խնդիրները, որ կան, հիմնականում գուցե ցավոք, բայց կրկնվում են, և այս էլ է հնարավորություններից մեկը նաև այդ իրենց կարծիքը չարտահայտած տնորենների համար արտահայտելու տեսակետ։ Հաջորդը Անուշ Ասլանյան, խնդրեմ նախապատրաստվի Նելա Մովսիսյան։
Ելա։ Բարև ձեզ, շնորհակալություն ես հնարավորության համար։ Հարգելի մասնակիցներ, ուսուցչի մասնակիտությունը այլևս կայթակղիչ չէ այս հասարակության համար, որևէ մեկը չի ուզում գալ եւ ուսուցիչ աշխատել մեր դպրոցներում։ Մոտակա մի քանի ամիսների ընթացքում մենք կոլապսի ենք սպասում բոլորս, ընդվում ես Երևանյան դպրոցի տնօրենը պատկերացնում է մարզերում ինչ իրավիճակ է, եթե մենք սեպտեմբերի 1-ը արդեն այս տարի սկսել ենք 4-ից 7 ուսուցչի դեֆիցիտով, և ընթացքում ևս գնացել են 3-4-ը, և հայտարարություն ենք կախում բոլոր լրատվամիջոցներում, կրթություն թերթում, այնուամենայնիվ որևէ մեկը չի ուզում գալ դպրոցում այլևս աշխատել, որովհետև հեղինակազրկված է ուսուցիչը մեր հասարակության մեջ, այլևս պատվաբեր չէ ուսուցիչ աշխատել։ Այսօր մենք մի իրավիճակում ենք հայտնվել, որ դպրոցում մենք ունենք թոշակառուներ, հյուսյունից բարձր ուսուցիչներ և չունենք դիմորդներ, որովհետև մանկավարժական բուհեր ավարտածները և անգամ այլ բուհեր ավարտածների համար հիմա պատուհան է բացվում, որպեսզի գան դպրոց, եթե առաջին անգամ մրցույթը չի իրականանում։ Այնուամենայնիվ ես վստահ եմ, որ այդ ֆիզիկոսը, քիմիկոսը, որ աշխատում է այլ ոլորտներում, ինչ-որ մասնավոր ուսումնական կառույցներում, լաբորատորիաներում, մասնավոր հատվածում աշխատանք է գտնում անգամ ցածր աշխատավարձով, չնայած ուսուցիչների աշխատավարձից ցածր էլ այն կողմ որևէ բան հնարավոր չէ պատկերացնել, այնուամենայնիվ իրենք չեն գալու դպրոց աշխատեն։ Եվ դրան զուգահեռ, օրինակ սեպտեմբերին մենք յուրաքանչյուրը սպասում ենք մոտավորապես 10 ուսուցչի դեֆիցիտ, որովհետև մեզ արդեն տեղեկացնում են մեր գործընկերները, որ հաջորդ ուսումնական տարուց հարգելով դպրոցի տրամաբանությունը, ծանրաբեռնվածությունը, նաև իրենց առաքելությունը, իրենք կձգեն կավարտեն տարեն, բայց այլևս չեն պատրաստում աշխատել դպրոցում, հաշվի առնելով այն դեր ծանրաբեռնվածությունը, պատասխանատվությունը, թե փաստաթղթային ծանրաբեռնվածությունը, անհարկի բյուրոկրատիան, հասարակության վերաբերմունքը։ Մենք նայեք մեր սերիալներում ուսուցչին ինչ տեսքով են ներկայացնում, հա, ծրված բերանով ինչ-որ մի երիտասար որպես ուսուցիչ խոսում է, և մեր հասարակության անդամները, որոնք որ մտածում արդեն վաղուց դպրոցը ավարտել են, հա, կոմունիստական ժամանակ, մտածում են հիմա ուսուցիչը այդ տեսքը ունի։ Փոխանակ մենք մտածենք ինչպես անենք, որ ուսուցչի հասարակությունը, հարգը, իր հեղինակությունը բարձրացնենք հասարակության մեջ և դարձնենք գայթակղիչ մասնագիտություն։ Մենք սկսում ենք ռեֆորմները երկրորդ երրորդ կետից, իհարկե այդ ռեֆորմները անհրաժեշտ են, այն որ մենք փոխնախարարը ճիշտ է ասում, որ մենք կանգնած ենք լուրջ խնդիրների առջև, էլ ուր ավել կործանվի, հա, կամ կոլապսի ենթարկվի, ճիշտ է ասում, բայց նաև պետք է հասկանանք մեր որ կետից ենք սկսում և ուր ենք գնում։ Առաջին հերթին պետք է մենք մանկավարժական բուհը կարգի բերենք և այնտեղ գուցե ինչ-որ մեխանիզմներ մշակենք, որտեղից որ շրջանավարտը կցանկանա գալ առաջին 2 տարին աշխատել դպրոցում, հետո աստված իր հետ, գուցե իր համար ուսուցչի կարիերան գայթակղիչ լինի դրանից նաև, մեր դերակատարությունը շատ մեծ, ինչպես մենք կմոտիվացնենք, ինչպես մենք կվերաբերենք այդ երիտասարդ աղջնակին կամ թայն, որ մուտք է գործում, արդյոք չենք վախեցնի դպրոցով, մենք պետք է մեխանիզմ մշակենք, բերենք դպրոց ուսուցիչների, որովհետև հաջորդ տարվանից, եթե նոր չափորոշիչը ուժի մեջ է մտնում, ամբողջովին փոխվում է կրթության պարադիգմը, տրամաբանությունը։ Մենք ամբողջությամբ փոխելու ենք մեր վերաբերմունքը կրթության նկատմամբ, այնտեղ կարողունակությունների վրա է շեշտը դրվում, այդ նշանակում է, որ մեր ուսուցիչների ծանրաբեռնվածությունը տասնապատկվելու է, հարյուրապատկվելու է, մինչև 5-րդ դասարան միավորային գնահատական չդնել, այդ նշանակում է փաստաթղթային ահռելի պորտֆոլիոների ձևավորում, այնտեղ ահռելի աշխատանք է տարվելու, այսօր էլ դասվարները հարցադրում են ինձ առջև ներկայացրել, իսկ ինչպես է լինելու մեր վարձատրությունը, եթե մենք այսպես պետք է վարձատրվենք և իրականացնենք մինչև 4-րդ դասարան, 5-րդ դասարան երեխաների գնահատում ոչ միավորային այլ պորտֆոլիոների տեսքով, ապա մենք կգնանք մասնավոր ուսումնական կենտրոններով, այդտեղ հանգիստ կաշխատենք, դաս կտանք, դասապատրաստող կդառնանք և կլքենք դպրոցը։ Այս պարադիգմի փոխփոխությունը չափորոշ չի, ահռելի կոնսոլիդացիա է պահանջում, ահռելի։ Մենք որպես ղեկավարներ պետք է լինենք են մեր անը,
այն կապող օղակը, որ այն եղած ուսուցիչները չթողնեն փախնեն դպրոցից։ Մեր հեղինակությունը, մեր աշխատանքը, մեր այդ թիմային ոգին եւ մասնակցային կառավարման սկզբունքները, որոնք որ էլ ավելի պետք է արմատավորվեն, այո, այդ բյուջեի ձևավորումն էլ, ինչ պետք է գնվի դպրոցի համար, մենք պետք է մտածենք ո՞նց անենք, որ այդ գործընթացում ներգրավենք ուսուցչին, տնողական համայնքը, այլ ոչ թե նրանց ավելի վանենք այդ գործընթացից, տանք ինչ-որ վարչական լայն լիազորություններ ունեցող կոորդինատորի, որը որ իրականում ինքը գործադիր մարմնում ավելի շատ տնօրենի լիազորություններ ունի, քան կոորդինատորի, որովհետև նրա վրա շատ փոխանցված է շատ լիազորություններ։ Ես հիմա վերջացնում եմ։ Այսինքն, այս կրթության չափորոշչի փոփոխությունները արմատական պահանջում են ինտեգրում, համերաշխություն եւ մեր եւ ուսուցիչների միջև լայն համագործակցություն եւ համերաշխություն եւ նոր ուսուցիչներ ներգրավելու գործիքներ։ Եթե մենք դրան զուգահեռ կրթական մոդելն ենք կառավարման փոխում եւ դնում ենք տուրբուլենտ վիճակի մեջ դպրոցը, այստեղ շատ հարցեր են առաջանում։ Իսկապես մեր գործընկերները շատ նշեցին, որ արդյոք այդ վարչատնտեսական ղեկավարը, կոորդինատորը, տնորենը, ինչ էլ անվանեք, ինքը միևնույն է իր գործառույթների բնույթով տնորենը, որովհետև ներկայացնում է լիազոր մարմնում, կազմում է հաստիկացուցակ, տարիֆիկացիա, չնայած դա ավտոմատ գեներացվում է, ԵՄԻՍ համակարգում այդտեղ աշխատանք էլ չկա անելու առանձնապես։ Այսինքն, այդ երկու անձերի միջև լրացուցիչ լարվածություն ու կոնֆլիկտ առաջացնելու արդյունքում մենք արդյոք չենք դնի դպրոցը ավելի շատ ցնցումների մեջ։ Եվ եթե կան կառավարման խնդիրներ, իսկ դրանք կան, ես դրանց հետ համաձայն եմ, գուցե անհրաժեշտ է մեզ հետ քննարկումներ լայն ծավալել եւ հասկանալ իրականում այդ կառավարման ճգնաժամի մեխը որտեղ է։ Հաստատ դա վարչատնտեսական ղեկավարի հաստիքի մեջ չէ, որովհետեւ ես դες մի հատ պարս բանաձև բացեմ։ Այդ դպրոցի բյուջեն կազմված է 85-ից 90% աշխատավարձերից ուսուցիչների, որը հաշվապահ 10 րոպեում հաշվում տալիս է։ Մնացածը այնտեղ կոմունալ վարձեր են, մի 5%, outsource-արվող որոշակի ծառայություններ, IT-ն է, գնումներն է եւ այլն, եւ այնտեղ մոտ 3-ից 4% մնում է գումար, որը որ դպրոցը տնօրինում է կապիտալ ներդրումների գույք առնելու համար։ Այսինքն, գյուղական դպրոցների դեպքում դա 0-ին մոտ գումար է, իսկ Երևանյան ամենահարուստ դպրոցների, մեծ դպրոցների, չգիտեմ, շատ աշակերտի ունեցող դպրոցների դեպքում դա 5-ից 15 միլիոն դրամի մասն է խոսքը։ Այդ գումարը, եթե մարդ չի կարողանում արդյունավետ կառավարել եւ ճիշտ կանխատեսումներ անել բյուջեի, ճիշտ գնումներ անել, որոնք որ այնուամենայնիվ բխում են կրթության բովանդակությունից, նշանակում է այնտեղ այդ մարդը իր տեղում չէ։ Կարելի է նաեւ վերապատրաստել այդ մարդկանց, կարելի է լիքը գիտելիքներ տալ, բայց ասել, որ մի հատ վարչատնտեսական ղեկավար, որը որ օրական զբաղվածությունը լինելու է իմ հաշվարկով 15-ից 20 րոպե ու առանձին գործադիր մարմին, կարծում եմ այդքան էլ նպատակահարմար չէ։ Եվ ես առաջարկում եմ այնուամենայնիվ շարունակել մեր քննարկումները կառավարման մոդելի փոփոխության հետ կապված, որովհետև մենք այստեղ տեսնում ենք մեծ ռիսկեր եւ չենք ուզում, որպեսզի դպրոցը հիմա ցնցումներից 5 պակաս նորից ընկնի լրացուցիչ ցնցումների մեջ, եւ պարոն Փախչանյանի ասածն եմ ուզում ամրապնդել, որ այո, նաեւ տնօրեն դպրոցի պետք է լինեն ոչ միայն այն մարդիկ, որոնք որ մանկավարժի որակավորում ունեն, այլ շատ ավելի պայծառ երիտասարդներ կան, որոնք որ կառավարման ոլորտում փորձ ունեն, ուզում են գալ դպրոց, եւ նրանց համար պետք է այդ ուրը փակել, եւ կարծում եմ այդ մանկավարժականի դիպլոմով մարդիկ 30 տարի առաջ ավարտած, չեմ կարծում, իրենք լավագույնը կարող են հավակնել, լինել ժամանակակից չափորոշչին համապատասխան կրթության կառավարիչներ։ Շատ բաներ ունեմ ասելու, շնորհակալություն, բայց ժամանակը չի ներում։ Նելա Մովսիսյան, համեցեք։ Բարև ձեզ։ Ես մասնավորապես ուզում եմ անդրադառնալ երկու թեմայի, նախ ՊՕԱԿ-ի տնօրենի մրցույթի կազմակերպման թեմային։ Ես ինքս երկար տարիներ
եղել եմ հանձնաժողովի անդամ կառավարության կողմից, ՊՕԱԿ-ների տնօրենների թափուրպաշտոնների ընտրության, և ճիշտ է, համաձայն կառավարության որոշմամբ է իրականանում այդ մրցույթները, հանձնաժողով է կազմվում, սակայն ուզում եմ ֆիքսել, որ այդ մրցույթները այնքան էլ օբյեկտիվ չեն ընթանում։ Կոնկրետ դրոցի տնօրենների պահով նշվեց, որ երկու փուլով է լինում թեստային և բանավոր, բանավորը դա մի կողմից դրական է, որ հանվել է բանավորը, որովհետև հիմնականում մրցույթներում թեստավորման փուլը հաղթած անձը բանավորի ժամանակ, եթե ասենք, այսպես ասած, ֆավորիտ թեկնածուն չի նախարարության, տվյալ համապատասխան նախարարության կողմից, հարցատարապ են անում և չի անցնում բանավոր փուլը։ Ես կուզենամ ավելի օբյեկտիվ ընդանա այդ մրցույթների, ՊՕԱԿ-ների տնը, կոնկրետ նաև դպրոցների տնօրենների մրցույթը, և հիմնական այդ տարիների փորձը ասել է, որ այդ հանձնաժողովները ձևական բնույթ են կրում, ինչու, որովհետև հանձնաժողովը ինչ մրցույթ անցկացնելը հիմնականում դա եզակի մատների վրա մի երկու անգամ է եղել, որ իրոք արժանի թեկնածուն է անցել, մինչ մրցույթը արդեն հայտարարելը արդեն որոշված է լինում տվյալ ՊՕԱԿ-ի տնօրենի ով լինելը, ուստի կուզենայի, որ այս մասով մտածեիք և փոփոխություններ անցկացնեիք։ Հաջորդ հարցը, որ վերաբերվում է դպրոցներին, առաջարկում եմ մշակույթը ավելի սերտորեն կապել դպրոցի հետ։ Հիմա այդ աբոնեմենտային ծրագրերն են գնում, թե որքան են իրականանում, որքան չէ, ինքս տեղյակ չեմ, հետո դրամաշնորային մրցույթներ է հայտարարում մշակույթի նախարարությունում, մշակույթի այդ մասով, մշակութային մասով, ես առաջարկում եմ, որ մշակույթ դպրոց կապը ավելի սերտաճի, որը ինձ թվում է ավելի արգասաբեր կլինի և կրթության համար, և երեխաների, աշակերտների դաստիարակության հարցում։ Ուղղակի այս երկու հարցերի, այս երկու նկատառումների մասով խնդրում եմ անդրադառնաք, նորից մտածեք։ Շնորհակալ եմ, և պան Բագրատյան, դուք եք վերջում, հարցերի փուլում ձեզ հնարավորություն չտվեցի, հիմա համեցեք։ Շնորհակալություն, արգելի գործընկերներ, նախ ճիշտ է, մենք այս քննարկման ընթացքում ես հարցի իրավունք խնդրեմ մի բանի համար, որ խնդրեի, որ ակտիվ հարցեր տաք, նպատակս դա էր, որովհետև ես ուզում եմ հասկանալ, մենք ինչ ձևաչափով պետք է կազմակերպենք, որ ավելի ակտիվ աշխատենք իրար հետ, պասիվությունը ինձ զարմացնում է, որովհետև կարևորագույն օրենքը, ես կարծում եմ, պիտի մենք այդ մասին մտածենք։ Հիմա բովանդակության իմաստով, մենք ամեն ինչի մասին խոսում ենք, թե մենք ինչ ենք ուզում, բայց ոչ մեկը չի ասում, աշակերտը ինչ է ուզում, արդյոք ես երեխեքի սա ուզում են, ինչ-որ մենք որոշել ենք ազգային ժողովում փոխենք, կառավարությունում փոխենք, իրենց չեն հարցնում, բայց կես կատակ պարսկական ասացված կա, ասում եմ, եթե աշակերտների բոլոր աղոթները հասնի վերև, երկրի վրա ոչ մի ուսուցիչ չի մնա։ Դրա մեջ ճշմարտություն կա, որովհետև դե մենք բոլորս էլ աշակերտ ժամանակ երազում ենք ազատ ժամանակի մասին, ազատ խաղի մասին, բայց ինչև է, այս միջավայրի ձևավորման խնդիրը մենք ունենք, այսինքն հասկանալ ինչ է ուզում աշակերտը, պարզ է, որ մենք աշակերտը բուն իմաստով 4 դասանի աշակերտ չի կարող ասել, ես ինչ եմ ուզում, բայց արդյոք մնացել են, կար չեն նախկինում նյուայիտիսի բան, ինչ ես ուզում դառնալ, իրենք ախրանիկ էին ուզում, մնացել են նույն երազանք, ասենք մենք անցել ենք ախրանիկի էտապը, հաջորդ էտապ, թե մնացել ենք դեռը տեղ, այսինքն մենք հասկանանք մեր երեխայի երազանքը, և մեր օրենքների փոփոխությունը պիտի լինի պրակտիկապես, ինչից ենք մենք, ինչի համար ենք փոխում օրենքը, որովհետև երեխան դա չի ուզում, որևէ երեխա կարող է ուզենա 12 տարվա հանրակրթություն, ես չեմ հավատում, որովհետև դա աններելի, անհասկանալի մի մոտեցում, 12 տարի, առավելագույնը ես տեսնում կարող է լինել 9 տարին, դա առավելագույնը, հա,
մենք սարքելինք դες որ պիտի նստի, որովհետև կարծում եմ գիտելիքի են պաշարը, որ մենք պիտի դենք փոխանցենք 8-9 տարում կարող ենք ավարտել։ Այդ պրոցեսը կարող ենք ավարտել եւ հաջորդ 2 տարին թող լինի ավագ դպրոցի համար։ Այսինքն մենք պետքա գնանք որոշակի խիզախ ճանապարհով, չպետքա տենց վերցրել ենք դիվան կրկնում ենք։ Ես ասում եմ քննարկենք այս հարցը, եթե բոլորս համախոհ լինենք, եթե համախոհ լինենք կդառնա դա։ Տարապես լավ ուսուցիչը որը որոշ շատ է սիրում իր աշխատանքը։ Բայց ավելի լավ ուսուցիչ է նա, ով սիրում է աշակերտին։ Ավելի քան այն ուսուցիչը, որը ավելի շատ գիրք է կարդում։ Եվ կատարյալ այն ուսուցիչը, որ եւ աշակերտին եւ իր աշխատանքը շատ է սիրում։ Հիմա մենք պետք է գտնենք այն ուսուցիչներին, որոնք դա ունեն, եւ հիմա ամենակարևորը նախորդ բանախոսը կարևոր կետածես, որ այդ մենք պրոբլեմ ունենք ուսուցչության հետ։ Վարչատրությունը այնպիսին է, որ այլևս որևէ մեկի համար հետաքրքիր չի դպրոցում աշխատել։ Սա ամենամեծ բարդությունն է մեր համար լինելու։ Մենք սա պետք է մտածենք, ինչպես պետք է հաղթահարենք։ Տեսեք, մենք զուտ ասացվածքի իմաստով բոլորս այդ ասացվածքը գիտենք, եւ որ կա Ճապոնիայի վարչապետին հարցնում են, ինչի՞ է ձեր մոտ հասարակության զարգացում, պետության զարգացում այդպես հրաշալի ձևով կատարվել, նա բացատրում ասում է, պատգամավորի չափ աշխատանք, նախարարի չափ լիազորություն, կայսրի չափ պաշտամունք, տվեք ուսուցչին եւ կստանաք նման երկիր։ Բայց մենք մեր բազան այսօր վարչատրության ի՞նչ հնարավորություն է տալիս այդ բազան, այսինքն մենք մեր ունեցած գիտելիքով, մեր ուսուցչության մանկավարության այսօրվա վիճակը թույլ տալիս է, որ օրինակ մեր ընկերը ասեց պատգամավորի չափ աշխատավարձ տանք ու մենք բոլոր ծափահարեցինք։ Ես եթե ուզում ենք ասենք դες դրա ծափահարենք, ուրեմն եկեք $10,000 տանք, ավելի շատ ծափահարենք, բայց մենք պետքա դրան համապատասխան գիտելիք ունենանք, ժողովուրդ ջան։ Դրա համար են չէ դրել ենք խրախուսման մեխանիզմը, սա աշխատող մեխանիզմ է, թե չէ ես վստահ չեմ, որ աշխատող մեխանիզմ է։ Ես ավելի շուտ կարծում եմ, որ ընդերքից պիտի այդ մանկավարժությունը գա, այլևս այն մանկավարժությունը, որ մենք որթեգրել ենք, որ ժառանգել ենք, բերել հասցրել ենք, ինքը այլ խնդիրներ է լուծում։ Օրինակ երրորդ դասարանում մեր դասվարը Մատրոսովի մասին պատմում էր, մենք բոլորս աշակերտներով լացում էինք, այդ սխրագործություն մեր վրա թողել էր մոգական ազդեցություն, բայց այսօր կարողա դա երբեք ծիծաղեն, վրետասիրսի չես խոսում, ի՞նչ Մատրոսով, ի՞նչ դզոտ, այսինքն արժեհամակարգային փոփոխությունը պետք է բերի համարժեք մանկավարժություն, այսինքն մենք խոսք ունենք, չէ՞ ասում, թե ուզում ես երգը լսել, ժամանակի շունչը դարձիր, արդյոք մեր մանկավարժությունը ժամանակի շունչը սպասարկում է, արդյոք մենք դրա համար եմ ասում, նորից գնանք մեր հետի առաջի հարցին, արդյոք մեր երեխան ցանկանում է այնպիսի կրթություն, որ մենք իրան հրամցնում ենք ու պարտադրում ենք ու 12 տարի, ինչպես պարոն Բլերն ասաց, դստացնում ենք, որ մի բան սովորի, որը հավանաբար իրան պետք չի, մենք ենք որոշել, որ իրան պետք է։ Մենք պետք է ոչ թե իրան գիտելիք տանք, այլ պետք է սովորեցնենք, որ ինքը գիտելիքը ստանա, վերցնի այդ գիտելիքը։ Այսինքն սրանք նոր հմտություններ են, որ օրինակ թե ես որ շատ եմ ուզենամ, չեմ կարող դա մատուցել։ Շատ գիտելիք ունենալը ավելի հեշտ մենք կսովորենք, քան կսովորացնենք։ Վստահ մենք ավելի հեշտ ինքներս մեր վրա աշխատենք, ինչ որ բան կսովորենք, քան այդ նույն հեշտությամբ կարող ենք սովորեցնել։ Սա փաստ է։ Այս իմաստով ես կարծում եմ, միայն միասին աշխատելով, ոչ թե այս ձևաչափով միայն, սա լավ ձևաչափ է, բայց գտնենք ավելի լավ ձևաչափեր։ Նախորդ ինչ-որ թեմատիկա վերցնենք, քննարկենք նոր գանք, որ պատրաստ լինենք բանախոսելու։ Բանախոսության բանավեճով մենք կարող ենք գտնել լավագույն ձևաչափերը, բայց այն ինչ-որ արվում է, շնորհակալություն կազմակերպողն է, որտեղ ստավ ճանապարհը։ Մենք առաջարկենք ավելի լավ ֆորմատներ, շնորհակալություն։ Ես ենեմ շնորհակալ պարոն Բագրատյան եւ մինչեւ Տիկին Անդրեասյանին խոսքը փոխանցեմ, որպես նաեւ ձեր խոսքի շարունակություն, այո, սա միակ ֆորմատը չէ եւ ես նաեւ քիչ առաջ նշեցի, որ ունեցել ենք տարբեր քննարկումներ, այստեղ դալիճում ներկա շատերի հետ առանձին հանդիպել ենք եւ հանձնաժողովի ֆորմատում եւ նաեւ նախարարությունում, ես էլ որպես առիթ օգտագործեմ, ասեմ, որ որևէ խնդիր չունենք եւ սա թող լինի ամենահասանելի հանձնաժողովը, դուք այլ հանձնաժողովից եք մի նեղացեք, բայց մեր ավելի հասանելի թող լինի, եւ չի եղել այսքան ժամանակ որևէ դեպք իմ հանձնաժողովի անդամների
կողմից որ առաջարկ լինի քննարկման կամ հանդիպման, ես մերժեմ, նորից եմ ասում, էլի ազատենք ցանկացած հարցի վերաբերյալ եւ եկեք հասկանանք, որ այնպես չի, որ այսօր ենք ընդունում ենք կամ ընդունելուց հետո ինքը այսպես ասած աստվածաշնչման չի փոփոխվում, միշտ կարելի է փոփոխել եւ ոչ մենք, ոչ կարծում եմ նախագծի հեղինակը միանշանակ չի պնդում, որ այս լուծման տարբերակը լավագույն լուծման տարբերակն է, բայց ինչ որ բան չանել, ինչպես նաեւ բանախոսներ շատերը նշեցին, այս իրավիճակը փոխելու համար կարծում եմ ավելի սխալ է, եւ հենց այս կոնտեքստում էլ առաջիկայում էլ կլինեն քննարկումներ, միանշանակ ասեմ, որ ըստ կանոնակարգի երկրորդ ընթերցմանը դեռ 15 օր, մի քիչ ավել ժամանակ ունենք, դրա համար է նախատեսել էինք այս քննարկումը ավելի շուտ իրականացնելու, որպեսզի այս ժամանակահատվածում ստացած առաջարկները նաև մեկ հնարավորինս ներառենք նախագծում, որովհետև եղան ելույթներ, որ օրինակ մի ելույթում առաջարկը հակասում էր մեկ այլ ելույթի առաջարկին, բնականաբար մեր նաև հանձնաժողովի խնդիրն է այդ բոլորը մեկտեղել և գտնել գոնը այս պահին լավագույն լուծումները։ Հնչեցված մտքերի իմաստով շատ կարճ միջև ձեզ խոսքը փոխանցեմ, Տիկին Անդրեսյան, գուցե հետո հնարավորություն չունենամ, կարող եմ ասել, որ ինձ մոտ տպավորություն էր, որ գուցե մենք ունենք նաև իրազեկվածության որոշակի խնդիր, որովհետև շատ հարցեր բարձրաձայնվում էին, որոնք ցավոք սրտի Տիկին Անդրեասյանի 30 ռոպեանոց ելույթում կար մարագրքի դրա վերաբերյալ տեսակետ, պատասխան, նաև բայց անգամ դրանից հետո լինում էին հարցադրումներ կամ ելույթներում հնչեցում էին տեսակետներ, որոնք նույն Տիկին Անդրեասյանի ելույթին հակասում էին, սա ինձ ևս մեկ անգամ, այսպես ասած, նորից եմ ասում, տեղիքա տալիս մտածելու, որ մենք ունենք իրազեկվացիան խնդիր և կարծում եմ Տիկին Անդրեասյան ճիշտ կլինի նախ և առաջ հենց տնօրենների հետ գուցե անցկացնել որոշակի օրենքը ընդունվի այս տարբերակով կամ այլ տարբերակով, որ կփոփոխենք, կարծում եմ անհրաժեշտություն կա իրենց հետ ևս մեկ անգամ այդ կոնսուլտացիաների, որովհետև ամեն դեպքում առաջին կիրառողը իրենք են, և եթե օբյեկտիվորեն իրենք չեն հասկացել կամ չեն ընկալում այդ փոխհարաբերությունները ինչպես պետք է լինի, ուրեմն այդտեղ խնդիր կա, կարելի է իրենց հետ աշխատել։ Մյուս մասով, ինչպես ասացի, շատ առաջարկներ կային, որոնք մեծամասամբ ընդունված էին, հիմնական մտահոգությունը նաև գրավոր էինք ստացել մի շարք կազմակերպությունների և անհատների կողմից, կարծես թե կառավարման մասի այդ երկու ինստիտուտների փոխհարաբերությանն են վերաբերում, ասեմ, որ առաջին ընթերցումից հետո Իդրաֆթում այս պահին դրած նախագծով մենք կարելի ասել մոտ 50%-ով ավելի ենք որոշակիացրել, բայց լսելով այս ելույթները կարծում եմ հնարավոր նաև էլի փոփոխություն կատարվի, որպեսզի ավելի որոշակիացի, որտեղ բոլորի նպատակը մեկն է։ Եվ վերջում շնորհակալություն եմ հայտնում բոլորիցդ, և եթե անկեղծ, իմ ընդդիմադիր գործընկերներ ասում էին, որ տնօրենները վախենում են, ես ուզում եմ ասել, որ շատ ուրախ եմ, որ այսօր ամենահամարձակ և այսպես ասած բովանդակային առակական քննադատությունը Տիկին Գալստյան, կարծում դուք էլ համոզվեցիք, որ տնօրենների կողմից էր, անկեղծ ասած որևէ մեկին ես անձնապես կարծես թե չեմ հրավիրել, ինչպես մեր քննարկման սկզբում ասացի, եղեք անկեղծ, անկաշկանդ, ինչի համար շնորհակալ եմ և հնչեցված բոլոր տեսակետների և կարծիքների համար։ Հիմա Տիկին Անդրեասյան, ձեզ ևս 10-15 րոպե, 10 րոպե նախատեսված, բայց եթե ավել լինի, հա, մինչև 4-ը մենք ամեն դեպքում ժամանակ ունենք, նայեք ըստ նախասիրության։ ԵՒս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորիցդ, բացենք, ներկայացրեք առաջարկներ։ Շնորհակալություն, պարոն Գաբրելյան, առաջին հերթին կուզեի շնորհակալություն հայտնել բոլոր այն ելույթների, առաջարկների, հնչած մտքերի, հարցերի և քննադատության համար, որ այսօր լսեցինք, և կարծում եմ, որ ինչպես և սկզբում էի ասել, մենք լսումներից հետո կունենանք մանրամասն քննարկում,
Կարծում եմ, թե ես, թե նախարարության իմ գործընկերները գրառել ենք բոլոր այն դիտարկումները, որ հնչել են, եւ պատրաստվում ենք բոլոր այդ կետերի շուրջ առանձին քննարկումներ ունենալ, հասկանալու, թե որ կետերում է, որ ունենք լրացուցիչ աշխատանքի կարիք, որ կետերն է, որ պետք է նորից խմբագրվեն, որ կետերն է, որ պետք է նորից քննարկվեն, որովհետեւ ինչպես նշեցի սկզբում, փոփոխությունը կարևոր է, բայց կարևոր է, որ այդ փոփոխությունը լինի հնարավորինս լավ մշակված, որակյալ եւ քննարկված։ Հետևաբար կարծում եմ, որ այստեղ մենք չունենք որևէ խնդիր եւ կարող ենք քննարկել նույնիսկ այն առաջարկները, որոնք որ այս պահին եւ խոստովան եմ, որ հնչել են նաեւ այդպիսի առաջարկներ, նույնիսկ բարդ եմ պատկերացնում ընդհանուր համակարգի մեջ։ Այո, պան Գաբրելյան, ես էլ ունեմ տպավորություն, որ չնայած փորձել էի խոսքս կառուցել հնարավորինս ամբողջական անդրադառնալով տարբեր բաղադրիչներին, բայց մեր մասնակիցներից ոմանք շեշտադրումներ էին անում կոնկրետ բաղադրիչների վրա եւ այդտեղից ստացվում էր տպավորություն, կարծես թե մյուս կոմպոնենտները բավարար ուշադրության չեն արժանանում։ Ու ես կուզեի այս ամփոփիչ խոսքը օգտագործել մի կողմից անդրադառնալով այն հարցերին, որոնք հնչեցին իբրև հարց, մյուս կողմից բացատրելով, թե իրականում ինչ են կուզում անել այս փոփոխությամբ։ Շատ պարզ։ Սա ամբողջական փոփոխություն է, սա հանրակրթության համակարգի փոփոխություն է, եւ հանրակրթության համակարգի փոփոխությունը միայն օրենքի այս նախագիծը չի։ Եթե մենք այս տրամաբանությունը ի սկզբանե չընդունենք, կգնանք այն հակասություններին, որ առաջանում են մեզ մոտ, երբ որ սկսում ենք անդրադառնալ այս կամ այն դրույթին։ Եվ ես պետք է նորից հղեմ նրան, ինչ ասացի։ Հանրակրթության համակարգի փոփոխությունը հնարավոր է միայն, երբ որ մենք փոխում ենք, ներդաշնակորեն համապատասխանեցնում ենք դրա տարբեր բաղադրիչները։ Չենք կարող փոխել չափորոշիչը, բայց չփոխել ուսուցչին ուղված մեր քաղաքականությունը։ Չենք կարող փոխել չափորոշիչը, բայց չփոխել դպրոցի ֆինանսավորման կարգը։ Չենք կարող փոխել չափորոշիչը, բայց չփոխել դպրոցի կառավարման մոտեցումը, որովհետև դա ուղղակի չի աշխատի։ Եվ ես հիմա կփորձեմ շատ պարզ բացատրել ինչու։ Մենք շատ ենք խոսում, որ այժմ Տավուշի մարզում փորձարկում ենք նոր չափորոշիչները։ Եկեք պատկերացնենք, ինչ է դա նշանակում ֆինանսական տեսանկյունից։ Դա նշանակում է, որ մենք փոխում ենք նաև դպրոցի ֆինանսավորման ձևը։ Սկսեմ ամենադետալային հարցից։ Ինչպես է կառուցվում ուսուցչի աշխատանքը։ Այստեղ հարց բարձրացվեց դասվարների բնութագրային գնահատման աշխատանքի ծավալի մասին։ Դեռևս օգոստոսին նախարարության կայքում մենք տեղադրել ենք Տավուշի մարզում տարիֆիկացիաների կազման առանձնահատկությունների կարգը, որը հնարավորություն է ընձեռում ծանոթանալ եւ տեսնել ինչ ենք առաջարկում։ Եվ որտեղից պարզ է, որ դասվարների համար, տարրական դասարանների ուսուցիչների համար ավելի ճշգրիտ լինելու։ Մենք առաջարկում ենք այլ կառուցվածք, եւ դա 18 դասավանդվող ժամն է։ 18 դասավանդվող ժամը շաբաթական։ Միջին եւ ավակ դասարանների համար դա 20 շաբաթական դասավանդվող ժամն է։ Այսինքն, այստեղ բարձրացվող այն հարցը, որ ուսուցչի աշխատաժամանակը կարիք ունի վերանայման, մի բան է, որը բխում է նաեւ չափորոշչից, այո։ Չափորոշիչը մեզ ասում է՝ բազմազանեցրեք գնահատման ձևերը, մենք պետք է ուսուցչին տանք ժամանակ, որպեսզի նա այդ աշխատանքը անի, եւ պետք է վարձատրենք այդ աշխատանքի համար, այո։ Եվ այստեղ է նաև, որ եթե ուշադրություն դարձնեք, որ տեսնեք, որ ուսուցչի 1 դասավանդվող ժամի արժեքը բարձրանում է դրանից ելնելով, որովհետև մենք չենք պատրաստվում ընդհանուր տրամադրվող գումարի որևէ կրճատում անել։ Երկրորդ հատվածը, ինչպես է փոխվում ֆինանսավորումը։ Ես իմ խոսքում նշեցի, որ այս պահին գյուղական դպրոցներում, միջնակարգ դպրոցներում եւ հիմնականում քաղաքային բնակավայրերում գործող ավակ դպրոցներում մենք ունենք անհավասար իրավիճակ, որ այդ դպրոցներում հոսքային ուսուցման հնարավորություններ չկան։ Ինչ է ասում նոր չափորոշիչը։ Ասում է, մենք անցնում ենք անհատականացված դասացուցակի,
ավակ դպրոցի մակարդակում։ Եվ մենք պատրաստ ենք ֆինանսավորել անհատականացված դասացուցակը, որովհետև յուրաքանչյուրս հասկանում ենք, որ սա նշանակում է լրացուցիչ ծախս պետության համար։ Հետևաբար, այո, սա նաև ֆինանսավորման փոփոխություն է։ Երրորդ կոմպոնենտը։ Դուք գիտեք, որ այսօր կա ըստ տարրական միջին եւ ավակ աստիճանի նվազագույն եւ առավելագույն ժամաքանակներ, եւ պետական դպրոցները ֆինանսավորվում են որոշակի միջինացված ժամաքանակով։ Եվ սա սահմանափակում է դպրոցների հնարավորությունները, օրինակ տարբեր խմբակներ ունենալու, լրացուցիչ կրթական ծրագրերի համար միջոցներ գտնելու։ Եվ չափորոշիչը նաև իր փոփոխությամբ ասում է, որ մենք պետական դպրոցներին ֆինանսավորելու ենք առավելագույն ժամաքանակով, ինչը նշանակում է, որ երաշխավորելու ենք արտադասարանական, արտադպրոցական համարվող գործունեության ֆինանսավորումը։ Հետևաբար, այո, չափորոշիչը ենթադրում է, որ մենք ամբողջական փոփոխության ենք գնում։ Եվ այո, երբ որ խոսում ենք ֆինանսավորման մասին, մենք չենք խոսում այսօր գործող ֆինանսավորումը բաշխելու մասին, որտեվ կներեք, մենք բոլորը շատ լավ գիտենք, ինչպես է գոյանում այդ բյուջեն եւ ինչի վրա է ծախսվում։ Եվ այսօրվա խոսակցությունը հենց այն մասին է, որ այդ ֆինանսավորումը դպրոցներին զարգացման հնարավորություն չի տալիս։ Հետևաբար, երբ որ ասում ենք ֆինանսավորման կարգը պիտի փոխվի, խոսում ենք նաև այն մասին, որ պետք է զարգացման տանող ֆինանսավորման մոդել դնենք։ Եվ դա աշակերտ թվով ֆինանսավորումը չի, այո։ Այստեղ մեր գործընկերը ցավոք հիմա կարծես դահլիճում չի, գյուղական դպրոցների հարց բարձրացրեց։ Բայց չէ՞ որ ես էլ նշեցի, որ սովորող թվով ֆինանսավորումից անցում ենք անում ֆինանսավորման նոր կարգի, որը նաև, այո, պետք է ընձեռի հնարավորություններ ստանալու միջոցներ այն բոլոր աշխատանքների իրականացման համար, որ այսօր խնդրահարույց են։ Եվ ես կուզեի մատնանշել, որ մենք նախատեսում ենք նաև նոր գործիքներ, որոնք օրենքով արդեն իսկ նախատեսված են։ Խոսքը դպրոցների լրացուցիչ ֆինանսավորման կարգի մասին է, որ կա նույնիսկ գործող օրենքով, բայց չի կիրառվել։ Եվ այդ լրացուցիչ ֆինանսավորումը կարող է տրամադրվել դպրոցներին նրանց ցուցաբերած արդյունքի դիմաց։ Այսինքն, բարձր կատարողական ցուցանիշներ ունեցող դպրոցները կարող են լրացուցիչ ֆոնդեր ստանալ, որով կարող են իրականացնել զարգացման ծրագրեր։ Եվ ես կուզեմ, երբ որ մենք այս քննարկումներն ունենում ենք, պարզ պատկերացնենք ամբողջ համակարգը, որ պետք է աշխատի։ Այստեղ շատ հնչեց մտահոգություն այն մասին, որը նաև առնչվում էր վարչատնտեսական մասի կարգավորման հետ, որ դպրոցներն ունեն շենքային պայմաններ, գույքային խնդիրներ, լաբորատորիաներն են պակաս։ Այո, այդպես է։ Իհարկե, մենք շատ իրավիճակներ ունենք, որոնք անթույլատրելի են։ Մենք ունենք դպրոցների 5%, որոնք կոյուղի չունեն։ Մենք ունենք դպրոցներ, որոնք ջրամատակարարում չունեն։ Մենք ունենք դպրոցներ, որտեղ երեխաների գտնվելը անվտանգ չի։ Դրանք սեյսմիկ առումով խոցելի դպրոցներ են։ Սա որևէ մեկիս համար նորություն չի, բայց կարծում եմ մենք բոլորս տեսել ենք նաև կառավարության ծրագիրը։ Տեսել ենք դպրոցների շինարարության, հիմնանորոգման, վերանորոգման, նոր դպրոցների կառուցման այն ծրագրերը, որ կան։ Միայն այս պահին, այս տարվա բյուջեով, տարբեր ծրագրերով մենք 103 դպրոցներում նման աշխատանքներ ենք իրականացնում։ Եվ այդ աշխատանքները շարունակական են եւ հաջորդ տարիներին ընդգրկելու են նորանոր դպրոցներ։ Մենք խոսում ենք այն մասին, որ կառավարության ծրագրով հստակ ամրագրված է, որ բոլոր դպրոցները ստանալու են բնագիտական առարկաների, ինչպես նաև տեղեկատվական տեխնոլոգիաների ուղղությամբ լաբորատորիաներ։ Սա պետության պարտավորությունն է, որ մենք ստանձնել ենք։ Եվ սա նշանակում է, որ դպրոցի կառավարման այն մոդելը, որ մենք առաջարկում ենք, նաև պետության հավելյալ պատասխանատվություն է, որտեղ պետությունն ասում է տնորեն եւ սիրելի ուսուցիչներ, ձեզ չպետք է հետաքրքրի դպրոցի գույքային հագեցվածության խնդիրը։ Դա մեր պարտավորությունն է ապահովել, որպեսզի յուրաքանչյուր երեխա մեր երկրի յուրաքանչյուր բնակավայրում գնա անվտանգ դպրոց, գնա բավարար շենքային պայմաններ եւ հագեցվածություն ունեցող դպրոց։ Իսկ դուք, խնդրում ենք, այդ պայմաններում զբաղվեք երեխաների կրթության կազմակերպմամբ եւ կազմակերպեք այդ կրթությունը այնպես, որպեսզի մենք ստանանք այն քաղաքացիներին, որոնք կարող են թե իրենց իրացնել
հանրային կյանքում, թե դրանով իսկ նպաստել երկրի զարգացմանը։ Եվ այստեղ հնչեց ևս մի շեշտադրում, որ ես շատ լավ չհասկացա ինչու հնչեց, բայց քանի որ հնչեց, անդրադառնամ նաև դրան։ Երկրի շահերը պատահական չէ, որ նշում եմ, որովհետև հանրակրթության նոր պետական չափորոշիչը, ինչպես ես նշեցի, հիմնված է ամբողջական կարողունակության հասկացման վրա, որը գիտելիք է, հմտություն է, արժեք է և դիրքորոշում է։ Եվ ես պատահական չի, որ իմ առաջին խոսքում նշեցի դաստիարակության խնդիրը, ինչը նշանակում է, որ այո, մենք ձևակերպել ենք, որ դպրոցը պատասխանատու է նաև նրա համար, թե ինչ արժեքային դիրքորոշումներով մարդիկ ենք մենք ձևավորում դպրոցի ավարտին։ Եվ այստեղ, եթե որևէ մեկը միջև ելույթն ունենալը, բացեր չափորոշիչը, որը արդեն շուրջ 1 տարի է հաստատված է, կկարողանալ կարդալ առանցքային կարողունակությունները, որոնք հստակ շեշտադրում են երկրի շահերի գիտակցման առաջնահերթությունը, շեշտադրում են հայրենիքի հանդեպ սիրո ձևավորման կարևորությունը և շեշտադրում են ազգային ինքնության, մշակույթի, ճանաչողության, պահպանման և զարգացման խնդիրները։ Ես չեմ հասկանում, ինչքան կարող ենք մենք խոսել նույն բաներից, որոնք գրված են պարզ, գրված են հասկանալի, և կարծում եմ, չպետք է ժամանակը կորցնենք այդ ամենը նորից քննարկելու համար։ Եվ վերջինը, շատ չարչրկված հարց, պարոն Բագրատյան, որ բարձրացրեցիք 12-ամյա կրթության մասին։ Ես կարծում եմ, այդ խոսակցությունները երբեք չեն դադարի, բայց մենք պետք է փորձենք փոխել կրթության տևողության հանդեպ մեր մոտեցումը։ Գիտեք, մենք մի իրավիճակում ենք, երբ որ սովորելը ավարտ չունի։ Մենք ենք սովորում, մեզնից յուրաքանչյուրը, ամեն վարկյան և իր կյանքի յուրաքանչյուր պահին։ Եվ ես կարծում եմ, մենք ոչ թե պետք է ասենք, թե քանի տարի պետք է սովորեն մեր երեխաները, այլ մենք պետք է ասենք, ինչ ենք մենք սովորեցնում մեր երեխաներին այդ տարիների ընթացքում։ Եվ եթե դուք նայեք տարբեր երկրներում կրթության տևողությունը, հատկապես այն երկրներում, որոնց կրթական արդյունքն ու ցուցանիշները բարձր են, ապա կտեսնեք, որ հիմնականում 11 տարուց ավելի քիչ տևողություն շատ հազվադեպ կարող ենք հանդիպել։ Երկրներ կան, որոնք ունեն զարգացած կրթական համակարգ և արդյունքներ, որտեղ կրթական տևողությունը նույնիսկ ավել է և հասնում է 13-14 տարվա։ Իհարկե, խոսքն այստեղ հիմնականում վաղ մանկությունը նաև իջնելու և նաև նախադպրոցական տարիքի կրթության որոշակի տևողություն պարտադիր դարձնելու մասին է։ Եվ կարծում եմ, որ այդ բոլոր փորձառությունները մեզ ցույց են տալիս նաև այն խնդիրները, որ մենք ունենք, և այն ճանապարհները, որոնք կարող ենք գնալ։ Ու վերջում, խոսքը սամփոփելով, ես կուզեի նշել, որ միշտ բաց լինելով և պատրաստակամ լինելով բոլոր քննարկումներին, մի դեպք եմ ուզում պատմել, որը ինձ վստահություն է ներշնչում, որ մենք այդ փոփոխությունները միասին կարող ենք իրականացնել։ Եվ այդ դեպքը առաջին հերթին առնչվում է մեր տնորեններին։ Նախորդ տարի, արդեն ոչ նախորդ, 20 թվականի աշնանը նոյեմբերի 10-ին, մեր երկրի համար խիստ ճակատագրական և խիստ անհասկանալի և անորոշ ժամանակահատվածում մենք գտնվում էինք դպրոցական արձակուրդի ընթացքում։ Արձակուրդի, որին գնացել էինք ստիպված, ելնելով համավարակի և պատերազմական իրավիճակի առկայությունից։ Արձակուրդը պետք է ավարտվեր նոյեմբերի 13-ին։ Եվ այնպես էր ստացվել, որ մենք դեռևս նախընթաց շաբաթ պլանավորել էինք տնորենների հետ առցանց խորհրդակցություններ, օգոստոսյան խորհրդակցությունների ֆորմատով 2 օրերի ընթացքում պետք է հանդիպեինք բոլոր տնորեններին։ Երբ որ ամսի 10-ի առավոտյան ես գնացի աշխատանքի, իմ գործընկերները ինձ հարցրեցին, արդյոք լուրջ եմ մտածում, որ իրոք այդ քննարկումները տեղի կունենան։ Անկեղծ ասած, ես չէի էլ ուզում այդ հարցի մասին մտածել և ուղակի նշանակված ժամին
միացանք հանդիպմանը։ Եվ բոլոր 400 տնօրենները միացել էին այդ հանդիպմանը։ Առավոտյան, հետո օրվա երկրորդ կեսին, հետո մյուս օրը և հետո մյուս օրը։ Սա է իմ վստահության հիմքը, որովհետև ես գիտեմ, որ մենք համակարգում ունենք մարդիկ, և այդ մարդիկ շատ են, որոնց համար մեր երեխաների կրթությունը կարևոր է, և որոնց համար կարևոր է, որ այդ կրթությունը լինի որակյալ։ Հետևաբար բոլոր դժվարությունները հաղթահարելի են, և բոլոր քննարկումները կարող են լինել արդյունավետ։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք նաև ձեզ, Տիկին Անդրեասյան, և այսքանով մենք մեր նախատեսած դեռ մի 15 րոպե շուտ ավարտեցինք մեր քննարկումը։ Կրկին հիշեցնում եմ, որ ձեր բոլոր դիտարկումները գրի են առնվել, և դրանց մեծ մասը կարծում կարելի է նաև հենց այս փուլում ընդունել, իսկ հաջորդ փուլերի համար նորից սիրով բացենք քննարկումների և առաջարկների համար։ Եվս մեկ անգամ շնորհակալ եմ բոլորիցդ։